Do we have everyone as a panelist, I guess? I'm not sure. So, and then Edgar has to give me back the host, no, later on, because I lost. Yes. Yes, you can demote him or no, I can't. Ah, okay. No, now he's the host, so he's the host. So I lost my my right. Okay. You lose your power. I've been disenfranchised. Okay. Edgar ջան, կարող ես կորպորատիվը վերադարձնել։ Արդեն սկսել եմ, հիմա մի րոպե։ Okay. Yes. Իմիջիալոց live stream-ը արդեն գնում է։ Շատ լավ։ Լավ, ուրեմն սկսենք արդեն։ Record. Շատ լավ, սկսենք ուրեմն բարի օր բոլորին, շնորհակալություն մասնակցելու համար, թե որպես բանախոսներ, թե որպես ուրեմն մասնակիցներս քննարկմանը։ All right, I guess shall we start? Yes. The interpretation is on? Yes. Լավ, նախքան ուրեմն սկսել եմ մի քանի բարձաբանում մասնակիցների համար, թե ինչպես նրանք կարող են ներգրավել քննարկումներում։ Ես դրա համար մի փոքր ուրեմն ասես ներածական պրեզենտացիա եմ պատրաստել։ Ուրեմն ձեր էկրանների ներքևի աճանկյունում դուք տեսնեք interpretation կոճակը, հա, եւ համաժամանակյա թարգմանություն եք մենք տրամադրում, ասենք մերով այդ կոճակի վրա կունենաք ըստ էության 3 տարբերակ, առաջինը լսում եք օրիգինալ լեզուն, որով կատարվում է պրեզենտացիան կամ քննարկումը, այնուհետև ունենք անգլերեն ալիքը, որտեղ անգլերեն թարգմանություն կլինի, եւ տվյալ դեպքում իմ մոտ ռուսերեն է, բայց մեր իրական կյանքում դա հայերեն է լինելու, բայց տեղադրված է լինելու ֆրանսիական ուրեմն դրոշի կողքը, որովհետև Zoom-ը հայերենը որպես լեզու չունի ուրեմն այդպիսի հնարավորություն։ Եվ մի խնդրանք, ուրեմն եթե դուք ինքդ բանախոս եք, ինքներդ պետք է խոսեք, խնդրում եմ անջատել թարգմանությունը, որ արձագանք չլսեք, հա։ Մասնակցելու տարբերակները ըստ էության 3 ձևով կարող եք ուրեմն միջամտել այս քննարկումներին։ Առաջի կոճակը ուրեմն դա Q&A հարցապատասխան կոճակն է։ Խրախուսում եմ բոլոր մասնակիցներին ակտիվորեն օգտագործել հարց ու պատասխանի հնարավորությունը, որովհետև ըստ էության մեր հատկացված ժամանակը մեր օրակարգը չափազանց հագեցած է եւ սրա միջոցով մենք կարող ենք առավել արդյունավետ օգտագործել մեր ժամանակը։ Հարց տալիս խնդրում եմ անպայման նշել, թե ում է ուղղված հարցը եւ ընթացքում ես կխնդրեի բանախոսներին հետեւել Q&A այդ պանելին եւ այնտեղ ուրեմն եթե հարցը ուղղված է ձեզ, ապա խնդրում եմ գրավոր պատասխանել դրան վեբինարի ընթացքում, եթե կարծում եք, որ հարցը շատ ծավալուն է, բակնկոմանի կամ հասկանալի չի, կարող եք դրան անդրադառնալ ուրեմն վեբինարի վերջում։ Սակայն դրվում է իհարկե ուրեմն գրավոր պատասխաններին ժամանակի խնայողության համար։ Ձեր չաթի կոճակը դա հատական գրագրության համար է եւ դուք կարիք ունեք խոսելու, ուզում եք ձայն խնդրել, ապա կարող եք ձեռք բարձրացնել եւ մեր մոդերատորները պրեզենտացիան
վերջում հատկացված հատվածում ձեզ կդրամադրեն ուրեմն խոսել։ Այժմ ես կուզենայի շատ հակիրճ անդրադառնալ մեր օրակարգին։ Ուրեմն մեր այսօրվա բանախոսներն են, ողջունի խոսքից հետո մեր բանախոսներն լինելով Բրունո Կաուֆմանը, քաղաքագետ մասնակցային ժողովրդավարության փորձագետ Շվեյցարիայից, այնուհետև Ջորդի Բարատը, համալսարական իրավունքի պրոֆեսոր, դրությունների փորձագետ Իսպանիայից, Սուրեն Քրմոյանը, փոխվարչապետ Տիգրան Ավենյանի խորհրդական, Արևիկ Ավոյանը, արտարարության նախարարություն իրավական ապահովության և էկոնոմիկայի էլեկտրոնային արտարարության և ինովացիոն ծրագրերի վարչի պետ, Ստեփան Ծատուրյանը, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության նախարարի տեղակալ, Տիգրան Մուկուչյան, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ, Սերգեյ Հարությունյան, քաղաքապետի տեղակալ, Լեոնիդ Ավետիսյան, էլեկտրոնային կառավարման ենթակառուցվածքների ներդրման գրասենյակի տնօրենը, այնուհետև ոստիկանությունից մենք ունենք մասնակիցներ Մարիամ Գևորգյան, ոստիկանության հանձնագրերի և վիզաների վարչության պետի տեղակալ, Արգամ Նասարյան, բնակչության պետական ռեգիստրի սպասարկման բաժնի պետ, Գևորգ Հայրապետյան, անձնական տվյալների պաշտպանության գործակալության պետ, Մակից են մանյացել մեր գործընկերները, Շարվակ Կիփշիձե և Դավիթ Խաչատրյանը, կլսենք Լիլիա Աֆրիկյանի վարչապետի աշխատակազմի որ պատասխանատու է կառավարման գործընկերության հայաստանյան ուրեմն բլոկի համար, այնուհետև ինչպես եւ նշել եմ սկզբում մենք հարցու պատասխանի բլոկ, որից հետո կանցնենք մեր այսօրվա վեբինարի ամփոփմանը։ Իսկ հիմա խոսքը կուզենայի փոխանցել իմ գործընկերոջը Ժերոմ Լերոյին։ Yes, good morning, everyone. So welcome to the online meeting to discuss digital tools for direct democracy. So my name is Jérôme Léo. I'm the country director of the International Foundation for Electoral Systems in Armenia. And IFES has been working in Armenia for the past 2 years, accompanying its democratic development and political transformation with the financial support from the US Agency for International Development, USAID. But without further ado, let me give the microphone to Mrs. Deborah Grieser, Mission Director from USAID, and to Mr. Amazaps Danieland, MP and Chair of the National Assembly Working Group on Electoral Reform. Please, Debbie, the floor is yours. Merci. Baravzes, Bari-Louise. Good morning, everyone. Mr. Leiro, thank you. Mr. Danielian, honorable members of parliament and government representatives, distinguished experts, some of you who are joining us from outside of Armenia. Ladies and gentlemen, it's a great pleasure for me to greet you this morning on behalf of USAID. And USAID is very proud to be partnering with the National Assembly through our Strengthening Electoral Processes and Political Accountability Project, better known as SEPA, and we're pleased to support this webinar. Over the past several years, USAID has made substantive investments in strengthening online participatory democracy in Armenia. And we've been supporting the Open Government Partnership process in country since it was first launched. And our Armenia Support Initiative has been working closely with the national government and the Yerevan municipality to strengthen e-governance tools. And our SEPA partners are facilitating online committee hearings and town hall meetings with constituents. To give you just a few examples, for the past couple of months, we have had to come to terms with the reality of operating predominantly in the virtual space. And while hopefully the COVID-19 pandemic will soon subside, I think the reality is that its impacts are going to stay with us. And
and working virtually is going to be much more a new normal. This event thus provides us a timely opportunity to start a conversation about the most effective ways of facilitating citizens' active participation in the executive and legislative decision-making process. So today's event, I hope, is just the first in a series of discussions that I hope will help our Armenian stakeholders to take stock of the currently available tools for digital participatory democracy. Most importantly, I trust it will help the participants to make informed decisions on the legal, regulatory, and technological solutions to improve and expand online tools available for meaningful citizen participation based on lessons learned from international best practices. So in this context, I want to thank IFAS for creating the space for this multi-stakeholder discussion and for bringing international and local perspectives to the discussion through participation of excellent experts that have been lined up for this event. So without further ado, I will pass the floor back to our organizers. Wish everyone productive discussions today. Thank you very much. Mr. Danielan, if you want to take the microphone, please. Good morning, Deborah. Good morning, Jerome. Բարի լույս բոլորին։ Ես կանցնեմ հայերենի եւ հայերեն չիմացող հյուրերը թարգմանության միջոցով կլսեն։ Շնորհակալություն բոլորին, ովքեր միացել են այս վեբինարին, թե մեր արտասահմանցի հյուրերը, թե մեր հայաստանցի գործընկերները, գործադիր մարմնից, օրենսդիր մարմնից, հասարակական կազմակերպությունից եւ բոլոր քաղաքացիներ։ Ես շատ ժամանակ չեմ խլի, ընդհանրապես կփորձեմ շատ համառոտ ներկայացնել այս հանդիպման գաղափարը։ Իրականում մենք նման քննարկման գաղափար սկսեցինք քննարկել դեռ հունվարին, երբ համաճարակի մասին անգամ խոսք չկար եւ այն ժամանակ նպատակը գույքագրելն էր, թե Հայաստանում ինչ տեսակի էլեկտրոնային մասնակցության հարթակներ կան եւ ինչ հնարավորություններ կան, որոնք չեն օգտագործվում։ Եվ դրա հիմնական առանցքային հարցը այն էր, որ հատկապես 2018 թվականի հեղափոխությունից հետո քաղաքացիների մոտ ավելացել է տիրոջ զգացողությունը, քաղաքացիական մասնակցության զգացողությունը եւ ցանկությունը որոշումների մասը լինել։ Ես սիրում եմ հաճախ հղում կատարել սոցիոլոգիական հարցումներին, հանրային կարծիքի հարցումներին, եւ այդ հարցումները շարունակաբար ցույց են տալիս, որ Հայաստանում շատ մեծ մասնաբաժին են կազմում այն քաղաքացիները, ովքեր ուզում են որոշումների կայացման մաս լինել։ Միաժամանակ մասնակցության ձևերը քաղաքացիների բավական սահմանափակ են։ Մենք գիտենք ընտրությունների մասին, մենք գիտենք հանրահավաքների մասին, այդուհանդերձ կան շատ այդ մասնակցության ձևեր, որոնք պակաս ձևով են իրականացվում։ Եվ հաճախ մենք քաղաքացիները իրենց մտքերը, առաջարկները, գաղափարները ավելի շատ հավանաբար տարածում են սոցիալական ցանցերում եւ որը ոչ միշտ է որ արդյունավետ քննարկման է վերածվում։ Մինչդեռ անգամ օրենսդրորեն Հայաստանում կա բավական հետաքրքիր ենթակառուցվածք, որը հնարավորություն է տալիս քաղաքացիներին տարբեր տեսակի մասնակցություն իրականացնել, այդ թվում նաև էլեկտրոնային գործիքների միջոցով։ Այստեղ խոսքը թե հանրաքվեի մասին սահմանադրական օրենքով նախատեսված ազգային ժողովի օրակարգ բերելու ցանկացած փոփոխություն բերելու հնարավորությունն է եւ այդ պարագայում քաղաքացիների ստորագրությունը կարող է հավաքվել էլեկտրոնային եղանակով։ Թե նման ընդհանրակարգ նախատեսված է անգամ տեղական մակարդակում, տեղական հանրաքվեի մասին օրենքով։ Մենք ունենք հանրագրերի մասին օրենք, որը նույնպես նման հարթակի գոյություն է ենթադրում, որը դեռևս գործարկված չի։
տարիներ շարունակ եւ գնալով ավելի ինտենսիվորեն օգտագործում է Արդարադատության նախարարության կազմում գոյություն ունեցող իդրաֆտ հարթակը, որը հնարավորություն է տալիս քաղաքացիներին ցանկացած որոշման, ցանկացած օրենքի նախագծի դեր նախագծման փուլում ծանոթանալ դրա բովանդակությանը եւ առաջարկություններ ներկայացնել եւ բավական ինտերակտիվ հարթակ է։ Անցյալ տարի Երևանի քաղաքապետարանը գործարկեց մի նոր իմ կարծիքով դերևս փորձարարական հարթակ, որը հնարավորություն է տալիս Երևանի քաղաքի բյուջեի մի մասը առանձնացնել առցանց եղանակով քաղաքացիների կողմից ներկայացված եւ հետո հենց քաղաքացիների կողմից քվեարկված նախագծերի իրականացման համար։ Դա կլինի որևէ բակի խնդիր, որևէ այլ պրոյեկտ, բայց այդտեղ մեղքը, որ քաղաքացիները իրենք էին որոշում առաջնահերթությունը եւ active citizen Երևան հղումը կոնկրետ օրակարգում կա դրված, կարող եք ծանոթանալ։ Եվ եթե շատ չերկարացնեմ, մեր քննարկումը ցույց տվեց, որ Հայաստանում մի կողմից կան հարթակներ, որոնք ավելի ճանաչելի դառնալու հարց ունեն։ Մյուս կողմից կա հարթակներ, որոնք հնարավորություն են տալիս քաղաքացիներին մասնակցել տեղական եւ համապետական մակարդակում որոշումների կայացմանը։ Մյուս կողմից կա օրենսդրություն, որը ունի նաեւ շատ բացեր եւ որը քննարկելու եւ ներկայացնելու խնդիր ունի։ Եվ երրորդ կողմից կա նաեւ այդ մշակույթի հարցը, որովհետեւ քաղաքացիների եւ տեղեկացվածության հարցը, որտեղ քաղաքացիների մի մասը կամ տեղյակ չի, կամ նախընտրում է չօգտագործել այդ հարթակները եւ այլ ավելի կոնվենցիոնալ քաղաքացիական մասնակցության եղանակներ քննարկել։ Հիմա երբ որ այս ամեն ինչը մենք համադրեցինք, մենք որոշեցինք, որ մեր գործընկերների հետ, որ արժե քննարկում ունենալ շատ ընդհանրական եւ այս առաջին ենթադրում եմ, որ սա առաջին քննարկումը կլինի, ընդհանրական քննարկում, որը կփորձի պարզապես քարտեզագրել եղած թե խնդիրները, թե հնարավորությունները եւ որից հետո մենք կփորձենք հասկանալ, թե ինչ ուղղությամբ կարող ենք շարժվել, թե օրենսդրական լուծումների առումով, թե պրակտիկաների առումով, եւ թե հատկապես քաղաքացիներին տեղեկացնելու եւ նրանց մասնակցությունը խրախուսելու առումով։ Այսօր դու կարող ես տեսնել, որ օրակարգը շատ ներկայացական է։ Մենք մեծ հաշվով կարծում եմ կարելի է ասել, որ կարողացել ենք ներգրավել բոլոր այն հարթակները Հայաստանում այսօր գոյություն ունեցող պետության եւ պետական եւ տեղական կառավարման մարմինների կողմից տրամադրվող գոնե ինձ հայտնի, ինչպես նաեւ նրան աջակցող ենթակառուցվածքների եւ հաստատությունների ներկայացուցիչներին եւ հիմնական նպատակն է փորձել, ինչպես արդեն նշեցի, նկարագրել եղածը, այդ թվում նաեւ եղածը, անելիքները եւ հնարավորությունները։ Ես ձեր համբերությունից շատ չեմ չարաշահի, ես նաեւ անպայման ուզում եմ շեշտել, որ մասնակցության հնարավորություն բոլոր մեծ դիտողների համար կա նաեւ հարցեր ուղղելու միջոցով եւ բացի նրանից, որ մենք կլսենք խոսնակներին, մենք նաեւ վերջում թե ընթացքում խոսնակների ներկայացման ընթացքում, թե վերջում եւ հարցեր ուղղելու եւ դիրքորոշումներ արտահայտելու հնարավորություն կունենանք։ Այսքանը ես ուշադրությամբ կհետևեմ վեբինարին եւ հուսով եմ նաեւ նորից մասնակցելու առիթ կունենամ։ Շնորհակալություն։ Thank you very much, Mr. Danielan. Just before moving to the agenda, can we ensure that the speaker speaks on the original channel, I guess, because, for instance, I could not hear the interpretation. I got the Armenian on top of the English one. So, Adumian, that's right. And Agassi, please, I give you now the drive for the meeting. So please, you can introduce the next speaker. Thank you. Of course. Thank you, Jerome.
I'd like to give the floor to Mr. Bruno Kaufmann. Mr. Kaufmann is political scientist and expert on participatory and direct democracy. He is author of many books and publications about modern representative democracy at the local and international levels. Mr. Kaufmann is a long-term foreign correspondent for the Swiss Broadcasting Company, where he covers Northern European affairs. He's also global democracy correspondent. He's director of international relations at the Swiss Democracy Foundation and co-president of the Global Forum on Modern Direct Democracy. The floor is yours, Mr. Kaufmann. Thank you. Thank you very much. Can you hear me? Yeah. Okay. So, hello everybody. I'm very pleased to be with you today. I'm based currently in Sweden, in a small city called Arboga. It's about 100 kilometers west of Stockholm. And I would like to share my presentation. I hope it's showing. Yeah. I would like to go into the issue and when, where, and how modern participatory and direct democracy goes digital. And I'm very pleased to be with you because 6 years ago, I had the privilege and the honor to receive a delegation from Armenia to Switzerland to study the process of direct democracy in Switzerland. And also the same year, I had the opportunity to the first time to visit your beautiful country and to learn about the challenges at that time. And I understand since then, so many things have happened. It feels like a long time ago, these 5 years. And we are now in the process of really deepening democracy and making democracy more representative, more participatory. So it's a privilege to be with you. As Agassi has said, I'm a Swiss, but also Swedish citizen. I'm working out of Sweden today as a correspondent for the Swiss Broadcasting Company. And I started, in fact, my journalistic work for the Foreign Service of the Swedish radio about 30 years ago, when we were reporting at that time still to, for instance, East Germany and other parts of Europe in a way which is hard to understand today. But also I have, as a citizen, both in Switzerland and Sweden and the European Union, had the opportunity to participate in many elections and referendums, in fact, more than 1,000 such events as a citizen, as a practical experience. And I have also, for many reasons, been a very strong supporter of making democracy more democratic around the world, because I feel that this is really the way to promote freedom, human rights, and also peace in the world. And I think there is a lot to do. Now, since about 4 years ago, I'm the global correspondent for the Swiss Broadcasting Company on democratic issues. I've also written a little bit on Armenia, but I hadn't had the chance to visit you in the last years. But when we go into the issue of how democracy is doing in the world today, of course, we see many different developments. We see a very ambivalent development. We see countries backsliding when it comes to democratic rights in very dramatic ways. On the other side, we see countries like yours who are going forward, who are promoting freedoms and democratic rights in a very powerful way. So we have a world which is basically dealing with democracy in very, very different ways. And last year, for instance, we had many countries going into a more autocratic direction, while in other countries, many people were fighting, protesting for more democracy. So the picture is very broad. And looking into the research done in the world today, we see that democracy is facing really global challenges, but also many good opportunities. And this is especially now also underlined in this crisis. This is just a map from the Research Institute of Varieties of Democracy in Gothenburg, who shows under this pandemic how countries are behaving when it comes to democracy. And we can see that the pandemic is in a way a mirror of the strong and weak points of democratic governance around the world. In certain countries, democracy is now really proven to show the stability and the way forward, while other countries have a backsliding risk very much.
this current crisis in a way also reinforce many of the trends we have seen in the last years when it comes to democracy, and I would like to go into that a little bit more. But after all, even if there is a lot of discussion about backsliding of democracy, of autocratization, in the big picture, if we look back for the 20, 30 years back, we see that democracy has been on the rise, not necessarily only on the national levels, but especially also on the local and regional levels. And the whole reference to modern democracy is, of course, very much related to the last 70 years, when the idea of a universal human rights declaration has taken stock around the world, which also includes the rights for participation, as in Article 21.1, which says that everyone has the right to take part in the government of his country, both directly or through freely chosen representatives. So today we have the reference point of a modern representative democracy, which is based on basic human rights, on electoral tools for delegating powers, and on participation. And the world is a place of many, many different kinds of democratic experiences, good and bad ones, but especially also on the local level is very clear. So modern representative democracy is becoming today, when we look out, much more local. The local levels are strengthened in many, many countries. It becomes more participatory, involving the citizens, not only on election day, but also on the days in between. And it becomes more digital, as we experiencing, especially today, but also as a mega trend part of this democratization. As a citizen of Switzerland and Sweden and the European Union, I have experienced several tools of electronic participatory rights in a formal legal way. For instance, in the European Union, since 2012, we have the so-called European Citizens Initiative, which gives 1 million people from at least 7 different member states the right to propose a new EU legislation. And for this, you need to gather at least 1 million signatures. And this has been done mainly mainly on the internet through a tool which is called e-collection. And this has also created the necessity of all EU countries to have legislation and also authorities being able to certify this kind of signatures. So we have got an umbrella when it comes to digital participatory democracy at the EU level. In Switzerland, which is not part of the European Union, we have for the last 10, 15 years started to develop the possibility of e-voting, which means that I'm, as a Swiss based in Sweden, I have had the possibility to vote in elections and referendums on the internet. And this has been especially important because, of course, there are many, like in your country, many citizens outside the territory. We have about 700,000 Swiss, which is about almost 10% living outside, and they have voting rights. And we have 4 times a year, we have a national referendum, a ballot day. So doing this by mail and postal mail is very cumbersome and not very safe, but on the internet, it has worked very well. Looking out into the world, we see that all over the world, there are conversations, developments when it comes to use e-voting and e-collection in different ways. We have seen countries who have introduced it. On this map, for instance, a country like Norway, countries like Kazakhstan or Germany, which have tried to use it and then have stopped after bad experience, while others have done it in a more, let's say, step-by-step way and are still in the mood to develop it. And of course, we have many countries in the world which have some provision for it, legal provision, but haven't been able to introduce these forms of participatory digital tools in a more legal binding way. And this has, of course, also to do with the broader setup of participatory democracy in a country. I would like to give you a few examples, I would say, of very encouraging ways of using participatory democracy around the world. The first example is from Taiwan. Taiwan is one of the most powerful developments when it comes to participatory and direct democracy in the world. This country of 23 million people as an island has developed from an autocratic country within 20 years
to one of the most participatory countries, of course, also because it's very pressured from its neighbor, but also because it has been very open to this kind of developments. And today we have a system called Taiwan, which means that a whole idea of legislation, of preparing legislative acts, has not only been reserved to the structure or the classical parliamentary and party politician realm, but also be opened up through different kind of tools using existing software from different providers into a setup process which goes from the agenda setting all the way to the legislative decision making, and trying to bring in the people on different ways on the way to legislation, which means that it's a very deliberative tool and which makes many, let's say, legislative acts in Taiwan today accepted very well. And we have seen that during this pandemic, that Taiwan is one of the countries who have done best, because the social trust into the society is very strong. And of course, the healthcare system is also very strong. Another very interesting example of a e-participation and participatory digital infrastructure is the neighbor country of Sweden, Finland. Finland has different kind of tools on the local, regional, national level, but it has developed a national platform which brings all this kind of participatory features on one platform, which means that you can gather signatures for a local initiative in your small village. On this platform, you can do a national initiative, you can participate in the European Citizen Initiative. It brings all together. And I think this is also a very powerful example that you can, through such a one platform approach, bringing together whatever you have, it also making it much more easy to people to understand where they have to go, how it's working. In Finland, the model is that they use the so-called bank IDs, which is a certification tool on the mobile devices, which you use for your e-banking. You can also use it for all other kinds of government service, but also for participation, which makes it, of course, much more accessible. And this has promoted this whole idea of participation in election, has really promoted also local governments to be much more open and to, for instance, educate their own staff. In Helsinki, the capital city of Finland, they have introduced a program for all 45,000 city employees to be able to understand why people and how people can use their rights, because this is very often the challenge when you introduce this kind of tools. Maybe you have citizens who are very active, you have even politicians who are leading for it, but then you have an administration which is not used to it, where the mentality is pre-participatory. And I experienced that myself when I was member of a city government in Sweden for 8 years, that the main and the key issue was also to educate and to train the administration, the officials, because they are very much in between all these kind of stakeholders. And finally, I would like to address the example of Paris, the city of Paris, which you probably know, which has, from a mayor perspective, introduced forms of participatory budgeting in a very powerful way, which means that a lot of the budget of the city is now decided by people making proposals and in the end also voting on them electronically. And this is a very much a model which has been developed in many parts of Southern Europe, but also Latin America. Participatory budgeting is one of the most used ways of using digital participatory tools around the world. So I would like to list up the key aspects when we are discussing this, how to address it and how to respect also the frameworks, because of course our democracies are very different, our experiences are very different, and also our mentalities and cultures and histories are very different. But of course, when you want to go for a more digital use of participatory tools, you need to address and to understand the principles of participatory democracy in your own context. If there are very weak principles of participation, if still most people think that democracy is basically voting
others or electing others and then waiting for the next election. It's very hard to introduce this kind of form. So the principles of participation need to be enshrined and also to be legislated, of course, in your constitution and in your laws. When it comes then to procedures, I would also say that you cannot bypass, you cannot shortcut the way to participation only through digital tools. You need also to have a certain experience as a citizen in your local town, in your country, that you are really respected as a citizen, as a decision maker, as an agenda setter, because otherwise it's easy that these digital tools are used something like a framework, which is only there to make people maybe active, but not having a real say, and that creates a lot of frustration. So it's very important that these are taken seriously, also being part of a bigger setup. Then when it comes to practices, of course, this is linked to this everyday practice, which means that you need to try to step up practical ways to doing it, to do first experiences and to learn from them in order to be able to make it better. I mean, in Switzerland, we have for 15 years now experienced different kind of e-voting tools. Different states, cantons have developed them, and sometimes they didn't work, sometimes they worked. So again, it's not just being by having a good model, a good tool, a good app, and then it works. It will create a lot of time to do it in a proper way, and also to create trust into the system, because creating trust into democratic tools takes a lot of time. Losing is very easy and very short. Fourthly, we need an infrastructure for all that, which is very important. I already named the Finnish example where the national government provides for it. Sometimes it's very difficult for local entities to develop it on its own, because it costs a lot of money, it's a safety issue. So it can be a good idea, like on the European Union level as well, to create certain umbrellas, certain common infrastructural means to then allow local, regional, and other actors to use it and to opt in for it. And of course, finally, it's very important that these tools are also made available. They are made knowledgeable to the people, because you have very nice tools, you can have very nice rights, but if people don't know it, it's very hard. And I experienced that very much with the European Citizen Initiative. I've worked for more than 30 years. When it was introduced, most people in Europe had no idea about this right. And still today, after almost 10 years, after 100 initiatives, many people in the European Union wouldn't know that they have this right of making legislative proposals at the European level. Now, to conclude, looking into the current situation of the pandemic, of course, it's exactly what the big trend is about, that the modern pandemic representative democracy just now also experience this becoming more local. Local entities are the places we are at home, we are living now, we cannot travel as normally. So many people are really experiencing now, what does it mean to be a local citizen? How does the local government work? How can we influence local participatory democracy? And this participation tool is seen as a key to make, for instance, the fighting the pandemic very important, because we understand also that, of course, we can shut down a country, we can lock down a country for a certain time, but in the long term, to deal with these kind of challenges, global challenges, health challenges, we need individual responsibility, we need understanding why to follow certain rules. So we need, again, participation by the people to understand and to make this fighting of the pandemic efficient. And finally, of course, that's experience we are doing every day now all over the world. The digital world has really arrived in the world for everybody, because that's the way we can interact at this moment. We see local parliaments having directly introduced new tools of digital participation because people cannot meet anymore. So this is a quick learning process under the pressure of the pandemic. So my conclusions are that a modern representative democracy really requires participatory procedures. I understand you are in the full process of that, and that modern participatory procedures also require digital tools. We cannot
today develop a form of real participation which without using the digital participatory tools. And for having these digital tools in a proper way, we need a clear regulatory framework. It's also really an issue of the firmness, of the bindingness of this. We just have it as a playground. We need a step-by-step introduction to start to see where it is efficient, where it is legitimate, and we have to learn by doing practically. Sometimes we fail, sometimes we really make bad experience, but that doesn't mean that it doesn't work. I have in my work very often used the tool of a democracy passport to distribute it to people on the local level, on the European level, and also on the global level, a little tool which you can use to make people more knowledgeable about the tools available. So thank you very much for your attention. I'm looking forward to your questions. I'm looking forward to learn a lot today about what you're doing in Armenia just now. Thank you. Thank you very much, Bruno, for your insightful presentation. And we move forward to our next panelist, Mr. Jordi Borat. He's professor of public law at the University of Catalonia in Spain, and he's also an election consultant. Mr. Borat is an ICT specialist specialized in electoral standards applied to enabling elections, and who has conducted research on e-voting, electoral observation, ID management, and data protection. He's been a leading drafter for Council of Europe e-voting certification guidelines, international idea observing enabling elections, and how to implement regional electoral standards. He has been also IFS compliance. He has also elaborated IFS compliance standards for electronic voting. The floor is yours, Mr. Barat. Yes, Jordi, morning and thank you very much for this invitation, allowing me to share with you some ideas, some thoughts about digital democracy. Let me start with the congratulations. I know that it's very difficult to organize an event like this one in these circumstances, and I think we have to congratulate organizer for all this effort. I will try to share my screen and show you my presentation if I can. Let me see. Okay, if I'm not wrong, I've not mistaken. You are my presentation is on your screens. If not, please let me know. I'm very happy to hear Mr. Kaufman's presentation, because I think my presentation will be, I hope it will be a follow-up, a continuation of his presentations, going through some topics, going through some issues like the principles, procedures, practices that he has already mentioned. Okay, let me. No. Okay, this is the outline. Some, I mean, four sections. The first one, some conceptual notes about what is and what is not digital democracy, participatory democracy. Then the cycle of the democratic decision. What are the phases of a democratic decision? Some traps and caveats. And one main caveat that we would like to share with you, that sometimes in some presentations, I feel that I give how to say, a bad experience. I strengthen, I stress the bad sides. I am not strengthening the good side. And let me say as a first thing that I share Mr. Kaufman's views. I share that digital democracy is good. Digital democracy is the future. Digital democracy will be will strengthen our democracy. But of course, there are good things. It's very useful, but there are other
things that we have to take into consideration, like have already said the last speaker. And the fourth point, of course, I cannot go through in detail on what are Armenian tools on digital participation, but I have visit some websites, and I will give just two tips that I hope it would be useful for development of this technology in your country. Then to start with this first section about the conceptual notes, what I would like to say here that when we start talking about democracy, there are a lot of terms that are very similar, but that there are different meanings or close meanings, and we risk to be in a confusion. We risk to merge and mix all of them. That it's important to separate, to identify the meaning of each one. I have here a list of these different terms that we are using when we want to refer to our democracy. For instance, participatory democracy, direct and semi-direct democracy, representative democracy, digital democracy, radical democracy, the list continues, liquid democracy, mobile democracy, MDEM, electronic democracy, of course, IDEM or digital democracy, whatever you, remote democracy, deliberative democracy, open democracy, and I guess we could add a few more adjectives to our democracy, and they are all good things. I mean, they are all good issues, of course, but we have to choose the right approach. We have to before implementing them think about their meaning. Then conceptual notes. The first thing. I think the one main basic idea that we have to keep in mind, we have to retain, is that representative democracy was, is, and should be the main pillar of our democratic systems. I'm saying that because sometimes when we're talking about direct democracy, participatory democracy, at some point we feel that this direct democracy, these other types of democracy, could even suit to representative democracy. I would say that this is this would be a bad idea. Representative democracy, as we understand this, as we understand this democracy right now, I think is the only way to guarantee the segregation, the protection of public interest. But of course, representative democracy is not perfect. And we have experienced that the last century and the beginning of this century. There are important pitfalls. I underscore some downsides of this representative democracy. I think one of the main ones is the excessive role that political parties have assumed in our democracies, lowering the role of the citizens and lowering the role of individual politicians at parliaments. I mean, this could end into delegitimization of democracy. What to do? Of course, what to do is to use these other types of democracies that we are talking about, direct, semi-direct, deliberative, participatory, with all these types to complement, to strengthen, to reinforce the representative democracy. Representative democracy alone cannot survive, cannot battle partitocracy, cannot give the citizens the right role. And this is the second idea I would like to share with you for this first section, revisiting citizen political role. When we analyze the process of a democratic decision, there are different phases, and some of the different democratic terms that I presented in the last slide, some of them go to specific issues. For instance, decision. We want to
reinforce, like for instance in Switzerland is of course a reference when we talk about direct democracy and referenda, and when we want to reinforce the decision. Of course, direct democracy or semi-direct democracy is a reference. Discussion, then we have to deep in what deliberative democracy means. Information, open democracy, transparency, engagement of the citizens, representative of the system, then this is one of the main advantages. This could be the main advantages of digital democracy. Democratic pieces or democratic phases. I mean, how can manage? How can we implement all these pieces? All these tools? I think it's very important to conceive, to see the democratic procedure as a cycle, as a procedure where all the pieces are necessary, all the pieces are needed if we want a real democratic decision, a real citizen decision. What are these main main phases? Of course, information, public opinion, free, mature, informed public opinion is necessary for any democracy, and we can use all digital tools, not all, some specific digital tools to reinforce this specific step. Deliberation, discussion, plurality. Democracy means plurality of views. Democracy means plurality of interests that should be put together, should be mixed, should be confronted. And there are, again, some specific tools, some specific digital tools that aim at reinforcing, that aim at providing agoras, providing specific domains for citizen deliberation. Decision, of course, sovereignty, that means who is deciding. Here, I think we have to refer to e-voting. E-voting is sometimes a very attractive, a very cool digital tool, because it allows us to decide, to get the decision from any internet voting is in place. But e-voting is just one digital tool, not all digital tools. And implementation, of course, action, governance, management, administration, and last but not least, feedback, accountability. Often when we start talking about participatory democracy, digital participatory democracy, it's very easy to launch an initiative. It's very easy to start an initiative with information deliberation, for instance, participatory budgeting. But then the challenges arise when we have to implement what has been decided first, and second, the challenges arise when the government has to provide the feedback, what has been done, and why yes and why not, and why yes and why not. And if if all these phases are not implemented, are not included in a democratic decision, what we could experience, what we could find at the end is citizen frustration, is citizen disengagement, and this is the worst scenario that we can have. We had start using new tools with the illusion, with the expectation to improve democracy, to reinforce democracy. But if we don't take into account all these principles, then we will end with a worse scenario. Then that's why we have to take into account, having in mind that there are some traps, some challenges, some caveats. Of course, there are good things. Let me remind what I said just at the beginning. There are many, many, many good things. But let me just highlight some traps. Some traps. Representativeness for participatory democracy.
one risk that we have to deal with when we are implementing participatory democracy is that we will be launching a tool that will allow people to discuss and even decide on some topics, but at the end, the individuals who will be there deciding, for instance, participatory budgeting, will not represent the population, because there will be there just activists, just individuals very politically engaged, or there will be a network of clientelism, there will be a network of groups that will try to benefit from this participatory tool. And it's very important to guarantee that the decision that is taken during a participatory procedure has, as much as possible, the same representativeness that we have in elections. Who decides? It's very important. Sometimes participatory democracies are seen in government as a tool to skip their responsibility, to skip the necessity to decision. Start relying too much upon the citizens, and that could be presented as a democratic approach. But in some way, this is not a democratic approach if they are skipping their responsibility. This could lead to populism. This could lead to polarization of our democratic systems. Technological barriers, what Mr. Kaufman mentioned as infrastructure. I will mention just two. Digital gap, I think it's obvious. It's connected to representatives, my first point. And second, please, we have to be aware of the complexity of digital tools. My last, let's say, research, my last book was about e-voting within political parties in Spain and in some other countries like Canada and in Estonia. And what we found that there are many political parties, almost all political parties, at least in Spain, using internet voting for internal decisions. But when we look at the technical guarantees, the infrastructure, we realize that there are not enough technical protection of security, cryptography, etc. Regulatory framework. I am professor of constitutional law, and then I have to introduce this issue. Sometimes we think that the law can do everything, and it's not true. We think that the law can change the society, and it's not true. For instance, let me refer to one example. In Mexico City, they have a very interesting law on democracy, and we go there and we will find a long list of every possible every possible participatory democracy. I don't know the exact number, but many tools. And all of them, they are very interesting. But I think here they have this legal mirage. They think that just putting these tools in one parliamentary act, society will use these tools, society will believe these tools, and democracy will be better. And it's not true. Last one, sustainability. For participatory democracy, and I would say for every project, I mean, it's very easy to start with a large event, with a large participatory budget. It's very difficult to continue to sustain the effort over years, over different decades. I mean, to consolidate
this success. And then last slide from my side, some thoughts, very I hope you understand some initial, preliminary, and constructive thoughts. First of one, how many tools? I think it's a very important question, and Mr. Kathons has also referred to this experience in Finland, when there is one platform for all participatory tools. I will not say that one platform is the best solution, because I think there are other one plus other disadvantages too. But let me say that at least there is a distinction that we will have to take into account. There are some core issues that, yes, I think it should be they should be dealt with common platforms with a homogeneous strategy nationwide. For instance, ID, how citizens authenticate themselves and prove their identity vis-a-vis the platform. Data protection regulations. I know that in today's event there is a presentation on that. And last but not least, digital culture. I mean, how citizens, how people, how government understand the role of digital tools in their society, not only in democracy, in many other aspects. If there is a common effort with these three topics, I think then there will be easier to launch specific tools by other entities, by other bodies, maybe by topic. Second idea that I would like to share with you today, I think that what this second box tries to stress a distinction that often is blurred, that often is mixed. The distinction between democracy and administration, democracy and government, when we talk about government is everything. Government maybe is too broad term for referring to what we are talking here today. I put here an example: e-tax, paying tax through the internet. Not surprisingly, in many countries there is the most advanced e-service that governments has developed, like in Spain. But e-tax is not democracy. I mean, it's not. We're not talking about the participation of citizens to decide what the public priorities are. E-tax is e-government. E-tax is management. Then we have to separate. We have to make some distinctions, at least to make two columns. One thing is efficiency, administrative efficiency, government efficiency, that could be enhanced through electronic tools, of course, e-tax, and it's good. I mean, it's excellent. It's very welcome, very much welcome. And the other one would be democracy, digital democracy tools, participatory democracy. I mean, allowing people to strengthen their role in democracy. That's all for today. Thank you very much for this invitation, for this event, and I look forward to hear your question. Thank you very much. Muchas gracias, señor Barra, por el discurso informativo. De nada. Մի փոքր բարձրաբանում ուրեմն թարգմանության հետ կապված խնդիրներ են լինում։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք, հա, երբ որ դուք բանախոսն եք, անջատեք թարգմանությունը, այսինքն ով լինի կոճակը սխմած եւ թարգմանությունը որպեսզի ձեր ականջում չլսվի։ Երկրորդը, ուրեմն եթե բանախոսի ձայնը շատ բարձր է լսում թարգմանության հետ համեմատած, փորձեք սեղմել mute original audio կոճակը, որովհետև որոշ ուրեմն մասնակիցներ բողոքում են, որ թարգմանչի ձայնը շատ ցածր է լսվում։ Այլապես ամեն ինչ նորմալ պետք է լինի։ Շնորհակալություն, անցնենք մեր հաջորդ
Մանախոսին սիրով խոսքը փոխանցում եմ Սուրեն Քրմոյանին, փոխվարչապետ Տիգրան Աբինյանի խորհրդական։ Hello, dear colleagues and friends, and thank you for this opportunity. If you are not against, I will speak Armenian, and I hope that we'll have appropriate translation. Հարգելի գործընկերներ, ես ներկայացնում եմ փոխվարչապետ Տիգրան Ավինյանի գրասենյակը, ուզում եմ տեղեկացնել, որ փոխվարչապետը նաև Հայաստանի Հանրապետության գլխավոր տեղեկատվական տնօրենն է կամ Chief Information Officer եւ նաև թվայնացման խորհրդի ղեկավարը, որը նշանակում է, որ ամբողջ էլեկտրոնային կառավարման գործիքները, որը գործադիրում, մշակում եւ իրականացվում են, բոլոր այդ գործիքները համակարգվում են կառավարության կողմից իդեմս փոխվարչապետի։ Ուզում եմ երկու բառ ասեմ, տեսեք, անդրադառնամ ի սկզբանե մեր ազգային ժողովի պատգամավոր պարոն Համազար Դանիելյանի ակնարկին, որ մեզ անհրաժեշտ են նոր գործիքներ, ոչ միայն ընտրությունների միջոցով պետք է իրականացվի կամ հանրակրվեի մասնակցությունը ժողովրդավարական գործիքները կամ քաղաքացիների մասնակցությունը պետական կառավարմանը, այլ նաև այլ գործիքներ։ Ժամանակին աշխատելով որպես արդարադատության նախարարի տեղակալ, մենք մեկնարկել էինք էլեկտրոնային ժողովրդավարության գործիքների ներդրման մի մեծ ծրագիր, որի շրջանակներում արդեն իմ գործընկերները արդարադատության նախարարությունից, ԵԿԵՆԳ-ից, տարբեր մարմիններից կներկայացնեն, թե ինչ են կարել։ Մասնավորապես ուզում եմ ասել, որ Հայաստանը բավականաչափ էլեկտրոնային կառավարման գործիքներ ունի, որով քաղաքացին կարող է մասնակցել պետական կառավարմանը։ Ճիշտ է, էլեկտրոնային քվեարկության մեխանիզմը կներկայացվի արդեն պարոն Մուկուչյանի կողմից եւ չեմ անդրադառնա, բայց մենք ինչ ունենք։ Նախ մենք ունենք e-draft համակարգը, որը արդարադատության նախարարության իմ գործընկերը կներկայացնի, սա նշանակում է, որ մեր քաղաքացիները եւ բիզնեսը հնարավորություն ունեն մասնակցել իրավաստեղծ գործունեությանը, մասնակցել համապատասխան առաջարկություններ ներկայացնելով եւ հետեւելով առաջարկությունների ընթացքին։ Ես ուզում եմ նշել, որ մենք ունենք e-request համակարգը, որը նույնպես ձեզ կներկայացվի, որը նշանակում է, որ քաղաքացին հնարավորություն ունի էլեկտրոնային եղանակով, թե էլեկտրոնային ստորագրությամբ, թե առանց դրա, տեղեկատվության ստանալու հարցում ներկայացնել, դիմում ներկայացնել, բողոք ներկայացնել։ Արդարադատության նախարարությունում տեղակայված է մի համակարգ, որը շուտով ամբողջ պետական կառավարման համակարգին կծառայի, ավելի կատարելագործված, դա e-hotline համակարգն է, որով քաղաքացիները կարող են հրատապ խնդիրներով դիմել, նաև բողոքներով դիմել մեր պետական մարմիններին։ Շատ շուտով կգործարկվի հանրագրերի էլեկտրոնային հարթակը e-petition EM-ը։ Կարծում եմ մոտակա 1 ամսվա ընթացքում սա ժողովրդավարության նոր գործիք է, որը պետիցիա կամ հանրագիր կարող է ներկայացնել մեր քաղաքացին պետական մարմիններին, մասնավորապես իր առաջարկություններով հանրային նշանակության հարցերը լուծելու, օրենսդրության մեջ փոփոխություն անելու եւ այլն եւ այլն։ Ես ուզում եմ հատուկ նշել, որ ներկայումս կառավարությունը, ԵԿԵՆԳ-ը եւ մի շարք այլ մեր մարմիններ պետական կառավարման իրականացնում ենք մի ծրագիր, որի շրջանակներում այսուհետև ինչպես եւ կար gov.am-ը կամ e-gov-ը կլինի միասնական հարթակ քաղաքացու եւ պետության հետ շփվելու։ Սա նշանակում է, որ այս հարթակի միջոցով քաղաքացին պետք է ստանա տեղեկատվություն, պետք է ստանա ծառայություններ, պետք է ներկայացնի համապատասխան բողոքներ եւ հետադարձ կապի միջոցով ստանա պատասխան խնդրի հետ կապված։ Պարոն Դանիելյանը նշեց կարևոր խնդիր, որ սահմանադրությունը թույլ է տալիս քաղաքացիական նախաձեռնությամբ օրենսդրական ակտեր մշակվեն։ Ես ուզում եմ հատուկ նշել, որ այս քաղաքացիական նախաձեռնությամբ օրենսդրական ակտերը մենք կարող ենք ներկայացնել, կքննարկենք ազգային ժողովի հետ, եւ այդ էլեկտրոնային գործիքը կստեղծվի, որով քաղաքացիները ոչ թե թղթով կստորագրեն, որը գրեթե անհնար է 50,000
թղթով ստորագրել եւ հավաքագրել ստորագրություն օրենք ներկայացնել, այս էլեկտրոնային հարթակի միջոցով կարվի։ Եվ ուզում եմ ասել, որ կատարելագործում է Arlis համակարգը, օրենսդրական արդեն ընդունված ակտերի, որտեղ քաղաքացիները կարողանան նաեւ ինֆորմացիա ստանալ ընդունված ակտերից եւ դրա պատմությունից։ Ուզում եմ կարճ ասել, որ այս ամբողջ նախաձեռնությունը էլեկտրոնային ժողովրդավարության հիմնված է նաեւ մեր մի շարք այլ միջազգային նախաձեռնությունների հետ է փոխկապակցված, դա բաց կառավարման գործընկերությունն է, Open Government Partnership, եւ դրա շրջանակներում մենք փորձելու ենք կառավարումը դարձնել ավելի բաց եւ թափանցիկ։ Եվ ավարտելով խոսքս, ես ուզում եմ եւս մեկ խնդիր ասել, մենք ներկայումս փոխվարչապետի գրասենյակը համակարգում է մի մեծ ծրագիր, որը կոչվում է հանրային կառավարման բարեփոխումներ, Public Administration Reform, որը ենթադրում է, որ ամբողջ պետական կառավարման համակարգը պետք է կատարելագործվի, ավելի օպտիմալ, մասնակցային լինի, թափանցիկ լինի եւ վերահսկելի լինի։ Եվ դրա շրջանակներում նաեւ դիտարկվում է մի շարք այլ էլեկտրոնային ժողովրդավարության գործիքներ ներդնել, որով քաղաքացին թե տեղեկատվություն կստանա, թե կմասնակցի անմիջականորեն, օրինակ քննարկվում է ներկայումս արդեն մշակվել է տեխնիկական առաջադրանքը միասնական կայքի, որտեղ պրոակտիվ ձևով մեր պետական մարմինները հրապարակեն այն տվյալները, որոնք որ տեղեկատվության ազատության օրենքով պարտավոր են որոշակի պարբերականությամբ պրոակտիվ հրապարակել։ Դա կհեշտացնի տեղեկատվության ստացումը եւ քաղաքացիները հնարավորություն կունենան եւ ստանալ տեղեկատվությունը եւ նաեւ իմ թվարկված գործիքների միջոցով կկարողանան նաեւ մասնակցել թե անմիջական օրենսդրական ակտերի ընդունմանը, թե հանրագրերի կամ առաջարկությունների ներկայացմանը։ Շնորհակալ եմ, հաճույքով կպատասխանեմ հարցերին։ Շնորհակալություն, պարոն Քրմոյան, կուզենայի հակիրճ խոսք փոխանցել համոզած Դանիելյանին, որոշ նկատառումներ ունի ձեր։ Շնորհակալություն նախ մեր արտասահմանցի գործընկերներին իրենց ներկայացման համար, շնորհակալություն պարոն Քրմոյանին, ով այսպես ընդհանրական բավական լավ նկարագրեց պատկերի ինչ ունենք այսօր Հայաստանում։ Իմ ասածը ներածական խոսքում այն էր, որ իրականում մենք գործիքների առումով հաճախ ունենք ավելի շատ, քան կիրառվում է, եւ դրա մի մասը նաեւ քաղաքացիների տեղեկատվության եւ վարքի կամ եթե դուք մշակույթի հարց է, բայց կարծում եմ մյուս մասը նաեւ միգուցե պետք է հասկանանք դրա գործածելիության հետ կապված։ Տեսեք, օրինակ նախորդ խոսնակները իրենց օրինակներում, հաջողված օրինակներում վերում էին մեկ հարթակի կամ հնարավորինս միասնականացված հարթակի հետ կապված խնդիրը։ Մենք օրինակ ունենք e-draft համակարգը, որ գործադիրի դեպքում բավական կայացած է, այսինքն կառավարության կողմից նախաձեռնած ոչ միայն օրենսդրական նախաձեռնություններ, այլ նաև ենթաօրենսդրական ակտերը այնտեղ տեղադրվում են, քննարկում է ծավալվում, բայց ազգային ժողովի պարագայում, այն պարագայում նախաձեռնությունը ծնվում է ազգային ժողովի ներս խմբակցությունների կամ պատգամավորների կողմից, այնտեղ օրենքը չի պահանջում, որ այնտեղ e-draft-ում տեղադրվի, ազգային ժողովում մենք քննարկում ունենք նման ինտերակտիվ հարթակով քաղաքացիների կարողանում տեսակետները հայտնել, բայց միգուցե եւ պետք է քննարկենք որքան նպատակահարմար զուգահեռ երկու նման հարթակներ ունենալը, որտեղ կառավարության նախաձեռնությունները առանձին են քննարկվում եւ ազգային ժողովին առանձին, բայց սա ավելի շատ քննարկում է, որ կարող ենք իշխանության ճյուղերի միջև ունենալ։ Մեկ նաեւ դիտարկում, որ համար ես խոսքը վերցրեցի, կապված է ստորագրությունների հավաքագրման հետ կապված պարոն Քրմոյանը ասաց 50,000, իրապես 50,000 ֆիզիկապես հավաքելը ֆիզիկական ստորագրություն հավաքելը խնդրահարույց է բազմաթիվ առումներով ոչ միայն կազմակերպական, բայց ուզում եմ անպայման ասեմ, որ արդեն իսկ այսօր տեխնիկապես հնարավոր է նաև էլեկտրոնային եղանակով դա իրականացնել եւ օրենքն է դա նախատեսում է եւ կենտրոնական պետական հանձնաժողովը այդ հնարավորություն ունի, որի մասին ես ենթադրում եմ, որ նաև պարոն Մուկուչյանը խոսքում։
Հաջորդը արդեն իդրաֆտ հարթակի մասին խոսենք, Արևիկ Աբոյան, այո, Արտադրության նախարարության ներկայացուցիչ, եւ ես Տիկին Աբոյանին կխնդրեմ նաեւ անդրադառնալ այդ հարցին, թե ինչ միտումներ կան օգտագործելու առումով իդրաֆտ հարթակը եւ նաեւ օրենսդրական նախաձեռնություններ, որոնք ազգային ժողովում են ծնվում, այդ հարթակում ներկայացնելու եւ քննարկում ծավալելու հնարավորությունների մասին։ Շնորհակալ եմ խոսքը փոխանցելու համար, ողջունում եմ բոլորիդ, հուսով եմ լսվում է նորմալ իմ ձայնը եւ կսկսեմ ներկայացնել։ Ինչպես արդեն նշվեց, ժողովրդավարության կարևորագույն բաղադրիչներից մեկը հենց հանրային իրավաստեղծ գործունեությանը հանրային մասնակցությունն է։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ հանրային մասնակցության պարտադիր կենտրոնական մաս է կազմում հենց իդրաֆտ կայքում իրավական ակտերի նախագծերի հրապարակումը։ Ուստի սկզբնական փուլում կներկայացնեմ հանրային քննարկման կարգը ըստ օրենսդրության եւ այնուհետեւ կներկայացնեմ իդրաֆտ կայքը եւ նրա զարգացման միտումները։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ եւ մասնավորապես նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքով օրենսդրական ակտերի նախագծերը պարտադիր ենթակա են հանրային քննարկման, բացառությամբ միջազգային պայմանագրերին միանալու եւ դրանց ստորագրելու վերաբերյալ իրավական ակտերի նախագծերի, իսկ այլ նորմատիվ իրավական ակտերի նախագծերի դեպքում հանրային քննարկման կարող են դրվել նախագիծը մշակող կամ ընդունող մարմնի նախաձեռնությամբ։ Հանրային քննարկման տևողությունը առնվազն 15 օր է, այսինքն նախագիծը տեղադրող մարմինը կարող է հանրային քննարկման տեղադրել նախագիծը 15 օրից ավելի, բայց պակաս չի կարող տեղադրել։ Միևնույն ժամանակ կառավարությունը 1146 որոշմամբ սահմանել է, որ կառավարության նորմատիվ որոշումները ևս պարտադիր ենթակա են հանրային քննարկման։ Դա այս պարագայում կարող ենք հասկանալ, որ կառավարության նախաձեռնությունն է, չնայած որ օրենքով սահմանված է, որ օրենսդրական ակտերն են պարտադիր ենթական հանրային քննարկման, բայց կառավարության նախաձեռնությամբ արդեն կառավարության նորմատիվ որոշումները ևս պարտադիր ենթակա են հանրային քննարկման։ Իսկ լոկալ իրավական ակտերի դեպքում կառավարության կողմից ընդունվող լոկալ իրավական ակտերը եւ կառավարության անդամների կողմից ընդունվող լոկալ իրավական ակտերը ևս պարտադիր ենթակա են հանրային քննարկման։ Անհատական որոշումների դեպքում արդեն դա կախված է վարչապետի հանձնարարականից, այսինքն եթե կա վարչապետի հանձնարարական, այդ ժամանակ ևս պարտադիր հանրային քննարկման է ենթակա իրավական ակտը։ Ներողություն, որ ընդհատում եմ։ Այո։ Ասում եմ, որ կարծես թե ձեր խոսքը լսելի թե YouTube-յան հեռարձակմամբ, եթե ինչ-որ մեկը լսում է, կարող է հաստատել դրա մասին մասնակիցներից։ Լսելի է արդյոք թե ոչ, ներողություն, որ ընդհատեցի ձեզ։ Խնդիր չկա։ Ասում որ լսվում է։ Լավ, շարունակեք ներողություն։ Խնդիր չկա։ Այո, եւ անհատական իրավական ակտերը արդեն վարչապետի հանձնարարականով են ենթակա հանրային քննարկման, մնացած դեպքերում արդեն նախագիծը մշակող կամ ընդունող մարմնի նախաձեռնությամբ է տեղադրվում հանրային քննարկման, բայց պետք է ուշադրություն դարձնել, որ եթե ոչ պարտադիր իրավական ակտերը ներկայացվում են հանրային քննարկման, դրանք ևս պետք է համապատասխանեն օրենքով եւ այլ իրավական ակտով սահմանված հանրային քննարկմանը ներկայացվող պահանջներին։ Այսինքն 15 օրից պակաս չի կարող լինել, անփափաթերթը պետք է պատշաճ ժամկետում լրացված լինի եւ արդեն ներկայացվի ակտը ընդունող մարմնին։ Եվ անցնեմ իդրաֆտ կայքին։ Ուրեմն հանրային քննարկումը, ինչպես արդեն նշեցի, իդրաֆտ կայքում օրենսդրական եւ այլ իրավական ակտերի դեպքում, օրենսդրությամբ սահմանված դեպքերում պարտադիր է։ Կայքը, ինչպես նշեց պարոն Քրմոյանը, ներդրվել է 2017 թվականին եվրոպական աջակցությամբ։ Կայքը հանդիսանում է պետության կողմից իրականացվող օրինաստեղծ բաց արդյունավետ իրավաստեղծ գործընթաց ապահովելու համար հարթակ։ Ուզում եմ նաև նշել, որ մինչև 2017 թվականը իրավական ակտերի նախագծերը չհամակարգված կերպով էին, այսպես ասած, ներկայացվում հանրային քննարկման, այսինքն պետական մարմինները իրենց պաշտոնական կայքեջերում էին ներկայացնում իրավական ակտերի նախագծերը եւ քաղաքացիները ստիպված էին լինում այցելել ամեն օր պետք է այցելեին պետական մարմինների պաշտոնական կայքեջեր, որոնեին իրենց հետաքրքրող նախագիծը կամ կարգավորումը եւ ներկայացնեին առաջարկություններ։
Բոլորս կհամաձայնվենք, որ դա թերևս դժվարեցնում էր իրավաստեղծ գործընթացին քաղաքացիների մասնակցությունը եւ 2017 թվականին այս հարթակի ներդրմամբ արդեն տվյալ խնդիրը կարող ենք ասել որոշակի առումով արդեն լուծվել է։ Ուրեմն կայքը իրենից ներկայացնում է առցանց էլեկտրոնային հարթակ, որը ապահովում է նախագծերի հանրային քննարկումը։ Այնտեղ կարող ենք որոնել նախագծերը ըստ գերատեսչությունների, ըստ ոլորտների եւ ներկայացնել առաջարկություններ նախագծերի վերաբերյալ։ Սակայն առաջարկությունները ներկայացնելը ունի որոշակի յուրահատկություն։ Կայքում անհրաժեշտ է գրանցվել, որից հետո նոր օգտատերը հնարավորություն կունենան ներկայացնել իրենց առաջարկությունները։ Սակայն գրանցումը շատ պարզ է, կայքը ինքը շատ պարզ եւ մատչելի հարթակ է։ Գրանցվելու համար ընդհանրապես պետք է ընտրել անձի տեսակը, այսինքն ֆիզիկական անձ, թե իրավաբանական անձ, լրացնել անուն, ազգանունը կամ անվանումը իրավաբանական անձի դեպքում, էլեկտրոնային փոստի հասցեն, ընտրել գաղտնաբառը եւ լրացնել նաեւ ոչ պարտադիր այլ դաշտեր ըստ ցանկության։ Այսինքն կայքի միջոցով անձի խիստ նույնականացում չի արվում, ID քարտով կամ էլեկտրոնային թվային ստորագրությամբ նույնականացվելու պահանջ չկա, հնարավորինս մատչելի է հարթակը։ Կայքը հնարավորություն է ընձեռում այսպիսով ծանոթանալ տեղադրված նախագծերին, մասնակցել հանրային քննարկմանը, ծանոթանալ լրամշակված նախագծերին եւ ինքնաշխատ եղանակով, եթե ընտրում են քաղաքացիները ինչ-որ ոլորտ, որ իրենց հետաքրքրում է, ինքնաշխատ եղանակով ծանոթվեն տվյալ ոլորտում տեղադրված նոր նախագծերի վերաբերյալ։ Նախագիծը մշակող մարմինը լրացնելով ամփոփաթերթը նշում է, արդյոք տվյալ առաջարկությունը ընդունվել է կամ չի ընդունվել, ընդունվել է ի գիտություն կամ մերժվել է եւ ներկայացնում է պատշաճ հիմնավորում դրա վերաբերյալ։ Միաժամանակ ուզում եմ նշել, որ առաջարկությունները միանգամից չեն հրապարակվում կայքում։ 2 օրվա ընթացքում է առաջարկությունը երևում, ի դրաֆտի դարձերեսում։ Դա արված է նրա համար, որ նախ համապատասխանի օրենսդրության պահանջներին եւ երկրորդը հնարավորինս խուսափենք վիրավորական արտահայտություններ պարունակող առաջարկություններից եւ նաեւ օրենսդրությամբ չի թույլատրվում օտարալեզու առաջարկությունների հրապարակումը։ Մնացած բոլոր դեպքերում առաջարկությունները պարտադիր հրապարակվում են կայքում։ Թեկուզ առաջարկությունը վերաբերելի չէ նախագծին, դա եւս հրապարակվում է, բայց նախագիծը մշակող մարմինը նշում է այնտեղ, որ վերաբերելի չէ։ Նաեւ նշեմ, որ նախագիծը մշակող մարմինը արդեն հանրային քննարկումը ավարտելուց հետո օրենսդրությամբ սահմանված 15-օրյա ժամկետում իրավունք ունի ամփոփելու նախագիծը եւ նախագծի վերաբերյալ ներկայացված առաջարկությունները։ Այսինքն 15 օր տևում է հանրային քննարկումը կամ եթե ավելի ժամկետով է ներկայացվել, 15 օր է տևում եւ դրանից հետո նոր 15 օրվա ընթացքում նախագիծը մշակող մարմինը ամփոփում է, այսինքն լրացնում է ամփոփաթերթը, պատասխանում է առաջարկություններին եւ ներկայացնում կառավարություն կամ այլ պետական մարմին։ Այս դեպքում նաև ուզում եմ նշել, որ e-draft կայքում այո չեն հրապարակում պատգամավորների կողմից օրենսդրական նախաձեռնության ակտերի նախագծերը, ներկայումս դա գտնվում է քննարկման փուլում, թե հրապարակվեն e-draft-ում, թե այլ կայքում, տվյալ պահին վերջնական դիրքորոշում չկա, ենթադրում եմ օրենսդրական փոփոխություններ էլ պետք է կատարվեն այս առումով եւ շատ շուտով կարծում եմ արդեն լուծում կլինի։ Միաժամանակ ուզում եմ անդրադառնալ նաև Arlis կայքին, իրավական տեղեկատվական համակարգին, որը ներկայումս ընդհանրապես որոնման գործիք է, տեղեկատվական գործիք է քաղաքացիների համար իրավական ակտերի վերաբերյալ։ Ներկայումս այդ կայքը, ինչպես արդեն նշվեց, գտնվում է արդիականացման փուլում եւ շատ շուտով կներկայանա նոր գործիքակազմով եւ դիզայնով։ Այս կայքը ուղղակիորեն կապ է ունենալու e-draft-ի հետ եւ փոխգործելիության միջոցով արդեն կունենանք ավելի, այսպես ասած, լավ լրամշակված եւ ավելի տեսանելի, լրամշակված իրավական ակտերի նախագծեր, որոնք միանգամից արդեն կերևան Arlis կայքում։ Այդ գործընթացը ամբողջությամբ նախատեսում ենք թվայնացնենք։ Այսպեսով կցանկանայի ավարտել իմ խոսքը, եթե հարցեր կան, սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Շնորհակալություն։
Շնորհակալություն Տիկին Ավիանիջարոց շնորհակալություն հիշեցնելու համար դուք հարցեր ունեք Q&A-ի բաժնում կարող եք գրավոր պատասխանել նաև ձեր ուշադրությունը պարոն Քրեմոյան կարող եք ուզում եմ հրավիրել դուք եւս հարց ունեք Q&A-ի բաժնում խնդրում եմ պատասխանել այժմ եկեք անցնենք մեր օրակարգի հաջորդ բանախոսին պարոն Ստեփան Ծատուրյան Վասը տեխնոլոգիական արդյունաբերության նախարարություն նախարարի տեղակալ խնդրեմ պարոն Ծատուրյան Thank you very much, dear ladies and gentlemen. Good afternoon. Mr. Danielian, I appreciate your initiative to bringing up this important question, important topic for discussion and having me here as well. I will switch to Armenian. Հարգելի գործընկերներ, մասնակիցներ, ողջունում եմ ձեզ։ Այստեղ բարձրացնում ենք բավականին հետաքրքիր եւ բավականին կարեւորագույն խնդիր, որը որ կարծում եմ մեր պետական ժողովրդավարական հետագայի համար բավականին կարևոր քայլերից եւ կարևոր հարցերից մեկն է եւ մասնակցային ժողովրդավարության հիմնական անկյունակարային, ուրեմն, եթե 3 հիմնական հենասյուների բաժանենք, հա, ուղղահայաց հենասյուների բաժանենք, դա պետական կառավարումն է, տնտեսությունն է եւ հասարակությունն է։ Այստեղ մենք խոսում ենք ուրեմն կառավարման մասին, տնտեսության զարգացման հետ առնչվող այդ համակարգերի ուրեմն արդյունավետության մասին եւ այլ, հա։ Ժողովրդավարական, ուրեմն մասնակցային ժողովրդավարական հատվածում մենք ունենք խոսքը գնում է ավելի մարդակենտրոն, թափանցիկ եւ այսպես կոչված տվյալահեն սկզբունքների հիման վրա կառուցված ուրեմն կառավարման մոդելը իմ տեսանկյունից, որտեղ մենք հիմք ունենք ներդնելու եւ ջանք չխնայելու, որպեսզի թվային գործիքները կարողանան հնարավորինս հեշտացնել մեր քաղաքացու կյանքը եւ հնարավորինս խթանեն մեր տնտեսությունը, հնարավորինս մեր հասարակության համար դառնան եւս մի խթան իրենց կրթական մակարդակը բարելավելու։ Եվ այստեղ մենք որպես քաղաքացի, որպես կառավարության անդամ, որպես ազգային ժողով, հա, մենք բոլորս գործ ունենք անելու եւ ինչպես պարոն Քրմոյանը արդեն նշեց, վերջին ես կարող եմ նշել, որ վերջին տասնամյակում բավականին շատ էլեկտրոնային համակարգեր են արդեն ստեղծվել եւ այդ էլեկտրոնային համակարգերը բավականին կարևոր խնդիրներ են լուծում։ Ես չեմ քննարկի հիմա այդ բոլոր համակարգերի մասին, ավելի մանրամասն պարոն Քրմոյանը արդեն բավականին ինֆորմատիվ ներկայացրեց դա։ Մենք այստեղ ունենք մյուս բանախոսները, ովքեր որ էլի խոսելու են տարբեր գործիքների մասին, որոնք որ այսօր արդեն կիրառվում են։ Ես կուզեմ խոսքս ավելի ուղղել դեպի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության որպես ոլորտը համակարգող, հա, որպես ոլորտի կարգավորող մարմին։ Այստեղ մենք արդեն ունենք գործիքներ, արդեն ունենք տարբեր խնդիրներ լուծված էլեկտրոնային գործիքներով, եղանակներով, համակարգերով, հա, բայց կարծում եմ արդեն որ ժամանակն է, որպեսզի մենք որպես քաղաքականություն մշակող ընդհանրացնենք այդ ամբողջը եւ բերենք որոշակի ստանդարտների, քանի որ եթե նայենք տարբեր ժամանակահատվածներում ստեղծված համակարգեր եւ այլ հա գործիքներ, դրանք խնդիրը լուծում են, քաղաքացու կյանքը հեշտացնում են, բայց ունենք շատ բազմաթիվ կարևոր հարցեր, որոնք որ հենց մեր քաղաքացիներին բավական հուզող հարցեր են, հա, այսինքն եթե մենք ցանկություն ունենք, մենք ուզում ենք մեր քաղաքացիների կյանքը հեշտացնել եւ նրանց տալ այդ գործիքները, ապա այստեղ կա ոնց որ այսպես ասած մետաղադրամի մյուս կողմը, հա, արդյոք մեր քաղաքացիները վստահում են այդ համակարգերին, արդյոք մեր քաղաքացիները պատրաստ են լայն մասսայական օգտագործման այդ համակարգերը, հա։ Եվ այստեղ ունենք բավականին այդ 3 ուղղահայացների հետ աշխատող, հա, որը որ ես նշեցի, հա, կառավարում կամ կարող ենք ասել թվային կառավարում, հա, տնտեսություն, թվային տնտեսություն, հասարակություն, որը շատ կրթված կլինի եւ թվային գործիքների բավական մեծ կիրառման շնորհիվ կկարողանա իր խոսքը հասցնել պետությանը, մասնակից դառնալ գործընթացներին, տեսնել ինչ է կատարվում, հա, որտեղ բավական կարևոր է, որ
մասնակցության համար ոչ միայն կարծիքը արտահայտել, այլ նաև բավարարչափ ինֆորմացիա ստանալ, բավարարչափ տեղեկատվություն ստանալ, որպեսզի այդ կարծիքը ճիշտ ձևավորվի։ Այստեղ մենք որպես հիմնաքարային խնդիրներ, հա, վտանգնախարարությունը նոր ռազմավարություն է մշակում, որտեղ հիմնաքարային խնդիրներից են, այսինքն եթե խոսենք այդ ուղղահայացներին ավելի հորիզոնական հիմնարար պայմանների մասին, այստեղ մենք ունենք կիբերանվտանգության խնդիրներ, որը որ հիմնական պետության կողմից լուծելի խնդիրներից մեկն է, այսինքն պետությունը պետք է այդ հարցը կարգավորի, որը ուղիղ կապված է արդեն նույն հասարակության վստահության բարձրացման հետ, ուղիղ կապված է հասարակության կողմից տվյալների հատվածով, արդյոք իրենց տվյալները ապահով են պաշտպանված կամ քաղաքացիների տվյալները այս եւ այն համակարգերում մուտքագրելուց եւ իր տվյալների մասին անհանգստանալու խնդիրներից զերծ է թե ոչ։ Ունենք այստեղ տվյալների հատվածով մեծ գործ անել տվյալների քաղաքականության մշակման հարցում։ Դա բավականին բարդ եւ մեծ հասկացություն է, բայց եթե ավելի ոնց որ տրոհենք, դա անհատական տվյալներն են, դրանց պաշտպանությունն է, դա միջգերատեսչական մարմինների միջև տվյալների ուրեմն հասանելիությունն է։ Այստեղ ունենք հասարակության համար հետաքրքիր այդ բաց տվյալներ կոչվածը, այսինքն որ հատվածն է տվյալների, որ հասարակության համար պետք է լինի բաց։ Եվ սա շատ հիմնակարային ուրեմն հարցերից մեկն է, որը որ մեր նոր ռազմավարության մեջ արդեն արտացված է որպես տվյալների քաղաքականությունը կարևոր հարց մեր տեսլականում, հա, որը որ պետք է մշակվի հետագայում եւ ավելի ընդհանրացվի։ Այստեղ մենք ունենք բազմաթիվ համակարգեր եւ ունենք նաեւ աշխարհն է փոխվում։ Վերջին 2 ամսվա ընթացքում նոր կորոնավիրուսի հետ կապված ամբողջ աշխարհն է արդեն փոխվում, այսինքն մենք նույնպես պետք է մտածենք վերջին իրադարձությունների փոփոխությունների հետ կապված։ Այստեղ մենք խոսում ունենք համակարգեր եւ այլ, բայց շատ լավ է որ ունենք համակարգերը միշտ պետք է արդիականացվեն ու մենք պետք է առաջ նայենք, այսինքն այն ռազմավարությունը, որով մենք 2025 թվականների համար անկյունակարային ընտրել ենք, հա, այստեղ մեր կարևոր հարցերից մեկը ենթակառուցվածքներն են։ Դա խոսվում է հասանելիության մասին, խոսվում է ուրեմն մեր քաղաքացիների մոտ հեռավոր շրջաններում ապրող ինտերնետի հասանելիություն, կապի այլ տեսակների, հա, փոստի եւ այլ հասանելիություն, անպայման ծառայությունների հասանելիություն։ Այստեղ ենթակառուցվածքային խնդիրներ են, որոնք որ եւս հիմնարար պայմաններից մեկն է։ Ունենք օրենսդրական հարցեր, որտեղ որ մենք մեր օրենսդրությունը ունի որոշակի համալրելու, հա, կամ փոփոխելու բավականին տեղեր, որոնք որ հենց վերաբերվում են նույն կիբերանվտանգությանը, նույն տվյալների քաղաքականությանը։ Այստեղ ունենք հասարակության հատվածում կրթության բավականին մեծ կոմպոնենտ, այսինքն մեր իրազեկվածությունը։ Ունենք բազմաթիվ գործիքներ էլեկտրոնային, որոնք որ այսօր հասանելի են, բայց հասարակության մոտ շատերը չգիտեն դրանց մասին ուղղակի։ Ունենք հատված, որը որ տեղյակ է, գիտեն, բայց օգտվելն է խնդրեմ, այսինքն համապատասխան գիտելիքների եւ հմտությունների հարցեր կան, որոնք որ նույնպես ռազմավարական խնդիրներ են եւ արտացված են որպես առանձին կոմպոնենտ, առանձին կետ հենց ռազմավարությունում։ Այստեղ համակարգերից օգտվելու մասին, երբ որ մենք խոսում ենք, ընդհանրացված ստանդարտների մասին պետք է խոսենք, որոնք որ բացի անվտանգության, բացի հասանելիության, բացի տվյալների քաղաքականության մասից, ունենք նաև այստեղ հենց այդ համակարգերի հետ աշխատելու ինտերֆեյսային խնդիրներ, այսինքն արդյոք մեր համակարգերը սահմանափակ հնարավորություններ ունեցող մեր քաղաքացիների համար հասանելի են եւ օգտագործելի են։ Այսինքն կան որոշակի չափանիշներ, որոնք որ մենք պետք է միանշանակ հաշվի առնենք, որպեսզի սահմանափակ հնարավորություններով մարդիկ նույնպես հնարավորություն ունենան դրանցից օգտվելու։ Ի վերջո մեր կարևոր նպատակը, կարծում եմ բոլորիս կարևոր նպատակը դա նա է, որպեսզի մեր պետական կառավարման համակարգը դառնա առավել թափանցիկ մեր քաղաքացիների համար եւ այդ թվային գործիքների կիրառումը ճիշտ ձևով համակարգված լինի, ճիշտ ձևով ստանդարտներով ստանդարտացված լինի եւ
մեր քաղաքացիները ճիշտ ձևով իրազեկված լինեն այդ ամբողջ ուրեմն գործընթացներում իրենց միասնական մեկ, այսպես ասած, պատուհանի միջոցով իրենց խնդիրները լուծելու։ Սա է կարծում եմ հիմնական կարևորագույն ուրեմն տեսլականը, որ մենք ներ ենք դրել նորաստեղծ ուրեմն այս ռազմավարության մեջ, որը որ շուտով արդեն կշրջանառվի եւ կհրապարակվի։ Շնորհակալ եմ։ Եթե կան հարցեր, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն պարոն Ծատուրյան։ Այժմ խոսքը կուզում եմ փոխանցել Տիգրան Ուգուչյանին, Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ։ Խնդրեմ։ Շնորհակալություն բոլորին, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել քննարկումը կազմակերպելու համար, որովհետև կարծում եմ իրոք բավականին լայն եւ բավականին լուրջ հարցերի շրջանակ է քննարկվում, որը շատ կարծում եմ կարևոր է, հատկապես ապագայի համար, առանցին աշխատանքի կազմակերպման, ինչու՞ չէ օրենսդրական առումով շտկումներ, ճշգրտումներ եւ այլն իրականացնելու տեսանկյունից։ Ես փորձեմ ներկայացնեմ կենտրոնական ընտրական հանձնաժողովի գործառույթների տիրույթի հետ կապված որոշ խնդիրներ։ Նախ կուզեի առանձնացնել մի քանի ասպեկտ, այսպես փորձեմ արագ-արագ ներկայացնել։ Առաջինը դա կարծում եմ տեղեկատվության հասանելիության հետ կապված խնդիրն է եւ այս խնդրի առումով բարբերաբար սա եղել է ուշադրության կենտրոնում եւ թերևս փորձել ենք այն ամբողջ տեղեկատվությունը, որը առնչվում է հատկապես ընտրական գործընթացի հետ, այդ ամբողջը զետեղել կայքում, հնարավորություն տալով ուրեմն այդ գործիքակազմի միջոցով ուղղակի առցանց տարբերակով տեղեկանալու բոլոր գործառույթներին, բոլոր հնարավոր ուրեմն փաստաթղթերին, որոնք առնչվում են այս կամ այն ընտրության հետ։ Ինչ վերաբերում է ընդհանրապես գործիքների զարգացմանը, պետք է նկատել, որ անընդհատ այդ գործիքները որոշակի զարգացում ապրում են։ Նախ թերևս կարևոր խնդիրներից մեկը ընտրությունների հետ կապված դա միշտ հանդիսանում է ընտրողների ցուցակների ծանոթանալու, դրանցում հնարավոր շտկումները, սխալները եւ այլն վերացնելու համար քաղաքացիների իրավունքի լիակատար իրականացմանը։ Ինչպես գիտենք, կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում մշտապես առկա է ընտրողների ուրեմն ռեգիստրը, որոնման հնարավորությամբ, որը նաև լրացուցիչ գործիքակազմ ունի, որ քաղաքացին կարող է ոչ միայն ծանոթանալ ուրեմն իր կամ որևէ այլ անձի վերաբերյալ տեղեկությունների, այլ անգամ պարզել թե նշված հասցեով ովքեր են հաշվառված։ Ինչը հնարավորություն է տալիս առանց որևէ մարմին այցելելու ուղղակիորեն պարզել տեղեկությունները, դրա հետ կապված, եթե կան անճշտություններ, կան սխալներ եւ այլն, ուղղակի դիմում ներկայացնել լիազոր մարմին եւ պահանջել, որպեսզի տեղի ունենան շտկումների։ Դեպ այստեղ շատ ուշագրավ է, որ մեր օրենսդրությամբ կարելի է նման դեպքերում դիմումներ ներկայացնել ոչ միայն սեփական անձին վերաբերող տվյալների հետ կապված, այլ կարելի է դիմում ներկայացնել ցանկացած անձի վերաբերյալ, դա արդեն բավարար հիմք է, որպեսզի տեղի ունենա համապատասխան ստուգում, ճշգրտում եւ այլն։ Գործիքը կա, գործիքը աշխատում է եւ կարծում ենք ինքը բավականին լավ գործիք է, ապահովելով նախ թափանցիկություն այդ ամբողջ գործընթացի նկատմամբ եւ նաեւ ընտրողների ցուցակի նկատմամբ յուրաքանչյուր քաղաքացու համար վերահսկողություն իրականացնելու ուղղակի մեխանիզմ է։ Հաջորդ խնդիրը, որի մասին կցանկանայի խոսել, դա ընտրական գործընթացներում տեխնացուների հետ կապված կապն է, որովհետև կան մի շարք գործառույթներ, որոնք իրականացվում են տեխնացուների կողմից, կան գործառույթներ, որոնք իրականացվում են ազգային ժողովում ուրեմն խմբակցություն ունեցող կուսակցությունների կողմից, մասնավորապես խոսքը վերաբերում է տեղամասային ընտրական հանձնաժողովների կազմավորմանը։ Ըստ էության այսօր ունենք արդեն լիարժեք էլեկտրոնային հարթակ եւ այն բոլոր հայտերը, ես նկատի ունեմ նշանակումները տեղամասային ընտրական հանձնաժողովների կազմերում իրականացվում են էլեկտրոնային հայտերը ներկայացնելու միջոցով։ Իդեպ այստեղ փաստորեն նշանակման իրավունք ունեն այն անձինք, որոնք որ լիցենզավորվում են, ստանում լիցենզիաներ, հանձնաժողովի կայքում առկա են այդ լիցենզիաների համարները եւ նույնիսկ կա կապ ուրեմն տվյալների բազայի եւ վկայականների համարների միջեւ եւ եթե նախկինում կուսակցությունները նշանակումներ իրականացնելիս եւ որպեսզի պարզ լինի ծավալը համապետական ընտրության ժամանակ 2000 տեղամաս եւ եթե հաշվենք որ երկուական անդամ է նշանակվում, այսինքն շուրջ 4000 անձի տվյալներով ցուցակ կազմելու մասին է։ Եվ բնական է լինում էին նաև դեպքեր, երբ մեխանիկական սխալներ լինում անունազգանունների հետ, դժվար է լինում ուրեմն իդենտիֆիկացիա իրականացնել,
Այսօր բավարար է ընդամենը լիցենզիայի համարը գրել հայտում եւ ինքնաշխատ եղանակով անմիջապես ձևավորվում է հայտը, ինչը կարծում ենք ժամանակային առումով բավականին հեշտացրել է կուսակցությունների համար աշխատանքը հանձնաժողովների անդամներ նշանակելու եւ բացի դրանից սկզբունքորեն դա գործիք էր, որը որ բացառեց նաեւ սխալները, անհասկանալի սխալ մուտք անելը, հնարավոր սխալների պարագայում հետագա այլ աշխատանքների իրականացում եւ այլն։ Կարծում եմ ինքը եւս բավականին լավ, այսպես ասենք, գործիք է, որը հնարավորություն է տալիս հատկապես ընտրական գործընթացում եւ ժամկետները բավականին սահմանափակ են, որովհետեւ այս գործընթացը մի քիչ տարբերվում է, մենք միշտ գործ ենք ունենում շատ ավելի սերտ ժամանակահատվածում, ուրեմն բավականին ծավալային առումով մեծ գործառույթներ իրականացնելու հետ։ Մյուս երկու խնդիրը, որը որ առկա է, դա ուրեմն դրանցից մեկը էլեկտրոնային քվեարկությունն է։ Ինչպես գիտենք, մեր օրենսդրության համաձայն էլեկտրոնային քվեարկություն նախատեսված է եւ նախատեսված է սահմանափակ թվով ընտրողների համար։ Իհարկե, այդ թիվը երբևէ չի գերազանցել 1000-ը, 600-700 քաղաքացիներ են միշտ նման եղանակով հնարավորություն ունեցել մասնակցելու քվեարկությանը։ Այստեղ իհարկե պետք է նկատել, որ կա ներդրված ուրեմն էլեկտրոնային քվեարկության այդ հարթակը, սակայն նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ ընտրողների թիվը բավականին փոքր է, այսինքն 600-700 ընտրող, դերևս համակարգի նկատմամբ այսպես ընդհանուր հետաքրքրություն եւ այլն որպես այդպեսին չի էլ արձանագրվել։ Բայց կարծում եմ, որ եթե մենք փորձում ենք այս գործիքի կիրառման շրջանակը ընդլայնել, մեծացնել, ապա բնական է այստեղ պետք է հաշվի առնվեն մի շարք այլ խնդիրներ, մասնավորապես, որ անձը քվեարկում է ուրեմն ոչ տեղամասային կենտրոնում, քվեարկում է ցանկացած իր գտնվելու վայրից եւ տվյալ պարագայում իհարկե միշտ լրջագույն խնդիր է առաջանալու այնպիսի մեխանիզմի կիրառում, որը հնարավորություն կտա ուրեմն չեզոքացնել անձի նկատմամբ հնարավոր վերահսկողական մեխանիզմների կիրառումը եւ այլն։ Եվ թերևս սա է եղել հիմնական պատճառը, որ այսպես փորձնական տարբերակով այն կիրառվում է, բայց մասսայական դրա կիրառման առումով ըստ էության այսօր մենք հնարավորություններ չունենք եւ մեխանիզմներ չունենք։ Եվ իրականում այստեղ իհարկե դժվար է պատկերացնել, որ երբ անձը էլեկտրոնային եղանակով է քվեարկում, նախ շատ դժվար է պատկերացնել այն գործիքները, որոնք հնարավորություն կտան հանրային վերահսկողություն իրականացնել այդ ամբողջ գործընթացի նկատմամբ, այսինքն որպեսզի անձը ազատ կամ արտահայտություն արտահայտի, որպեսզի որևէ մեկը իր կամքը չպարտադրի տվյալ անձին, շատ բարդ է պատկերացնել, թե ինչ եղանակով է սա հնարավոր իրականացնել, եւ երկրորդը դա իհարկե հանրային ընկալման տեսանկյունից վստահությունն է, որովհետեւ ընտրողը մասնակցելով այդ եղանակով քվեարկությանը արդյոք նա վստահ է, որ լիարժեք ծավալով ապահովելու է իր քվեարկության գաղտնիությունը եւ երկրորդ արդյոք հանրության մյուս զանգահատվածը, որը որ ըստ էության որպես ընտրող այդ եղանակով չի մասնակցում քվեարկությանը, ինչ վերաբերմունք ունի ընդհանրապես էլեկտրոնային քվեարկության արդյունքների նկատմամբ։ Կրկնում եմ, այսօր կա այդ փորձը, բայց նկատի ունենալով, որ չգիտեմ, օրինակ այդ ընդամենը մասնակցում են ենթադրենք 600-700 քաղաքացի, որը բավականին փոքր ձայների քանակ է, սա հետեւաբար նույնիսկ շատ հաճախ պետք է նկատել, որ ուղղակի գործիքը որպես այդպեսին ինքը այսպես ընդհանուր անտարբեր վերաբերմունքի է արժանացել, բայց համոզված եմ, որ եթե այստեղ մենք ունենանք արդեն 1000 կամ հազարավոր քաղաքացիներ, արդեն բնական է այս գործիքի հետ կապված իհարկե միանշանակ ընկալում կլինի, թե չէ, բավականին բարդ է ասել։ Չնայած այսօր արդեն ըստ էության քննարկումներ կան, քննարկումներ տարբեր էլեկտրոնային գործիքներ ունենալու, սակայն ես կարծում եմ, որ ցանկացած գործիքի ներդրման պարագայում կարևորագույն խնդիր է լինելու հանրային ընկալումը տվյալ գործիքի նկատմամբ, այսինքն ոչ թե որ գործիքը իդեալական է, գործիքը ապահովում է ընտրող քվե կապի բացառում եւ այլն, այլ որ ինքը ընտրողը համոզված լինի, որ դա այդպես է։ Սա թերևս կարծում եմ ամենաբարդ խնդիրն է, երբ մինչև անգամ քվեարկելը ընտրողը 100% այսպես ունի համոզվածություն, որ երբևէ որևէ եղանակով հնարավոր չի լինի բացահայտել
իր եւ իր տված ԿՎ-ի միջև եղած կապը։ Իհարկե, ընտրական գործընթացներում երբ այս գործիքը սկսեց կիրառվել, նույնիսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովը source code-երներ հրապարակում, որպեսզի ովքեր որ ցանկություն ունեին բավարար գիտելիքներ, ստուգումներ իրականացնել, համոզվելու համար, որ դա իրոք այդպես է, բայց այնուամենայնիվ, եթե նկատի ունենանք, որ սա մի մեխանիզմ է, որին առնչվելու է, այսպես ասենք, ամբողջ ընտրող հանրությունը, ապա թերևս շատ բարդ կլինի ուղղակիորեն գնահատել թե ինչպիսին են կլինի։ Այնուամենայնիվ, այստեղ միանշանակ է, որ առկա են բավականին ռիսկեր եւ այդ բոլոր ռիսկերը պետք է իրականում հաշվի առնվեն։ Հաջորդը դա ստորագրահավաքի հետ կապված էլեկտրոնային գործիքին է վերաբերում։ Ինչպես մենք գիտենք, թե համապետական, թե տեղական, ուրեմն հանրաքվեների նախաձեռնման հետ կապված քաղաքացիները ներկայացնում են ստորագրություններ, եւ այստեղ շատ կարեւոր է, որպեսզի նաեւ իրականացվի այդ ստորագրությունների ստուգումը, այսինքն որպեսզի դա ձևական բնույթ չկրի, որպեսզի լինեն իրոք այնպիսի գործիքներ, որ հնարավորություն տան այդ ստորագրությունների իսկությունը ստուգելու, որովհետեւ ստորագրությունների հավաքելու համար նախատեսվում է բավականին երկար ժամանակ, ասենք 2 ամիս, 3 ամիս մարդիկ հավաքում են որոշակի քանակի ստորագրություններ, բայց արդյունքում 10 օրվա ընթացքում անհրաժեշտ է ստուգել եւ փաստել, որ այդ ստորագրությունները վավերական են, դրանք թույլ են տալիս ուրեմն նախաձեռնելու ենթադրենք հանրաքվե կամ, չգիտեմ, օրենքի ընդունում եւ այս պարագայում այսօր օրենքը թույլ է տալիս 3 հնարավոր տարբերակ։ Տարբերակներից մեկը դա ստորագրությունների, այսպես ասենք, տեղում հավաքելն է, իսկ տեղում հավաքելու համար ընտրվել է մեխանիզմ, որը տեղի է ունենում պարտադիր թիմ մարմնի ներկայացուցիչ մասնակցությամբ, որը եւս իր ստորագրության ըստեյության փաստում է, որ տրված ստորագրությունները դրանք վավերականություն ունեն։ Երկրորդ մեխանիզմը դա նոտարական կարգով վավերացումն է, այսինքն երբ անձը հայտարարություն է տալիս միանալու այս կամ այն նախաձեռնությանը, դա իրականացվում է նոտարական կարգով, այստեղ նույնիսկ турքերը եւ այլն դրանք զուտ սիմվոլիկ բնույթ են կրում, եւ երրորդը դա էլեկտրոնային ստորագրությունն է։ Էլեկտրոնային ստորագրության հետ կապված ուրեմն մենք մեկ անգամ ունեցանք նման նախաձեռնություն, կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում համապատասխան բաժին զետեղվեց, որտեղ քաղաքացիները կարող էին մուտք գործել եւ ուրեմն էլեկտրոնային ստորագրության միջոցով հանձնել իրենց ստորագրությունը։ Այս պարագայում ըստ էության էլեկտրոնային ստորագրության տրամադրման կարգը մենք այլ կերպ չէինք կարող անել, քան նախատեսված էր էլեկտրոնային ստորագրության մասին օրենքում։ Իհարկե, սա նախատեսում է ունենալ նախապես ուրեմն գրանցված համապատասխան հասցե, նույնականացման քարտ, համապատասխան սարք, որի միջոցով անհրաժեշտ է միանալ, ստորագրել փաստաթուղթ եւ այլն եւ այլն։ Այստեղ իհարկե կարելի է մտածել հետագա կատարելագործման մասին, մասնավորապես նկատի ունեմ, որ կարելի է կիրառել այնպիսի մեխանիզմ եւ օրինակ, ասենք, անձը մտավ, գրանցվեց, դրանից հետո ստանում է ենթադրենք իր հեռախոսահամարի վրա համապատասխան կոդ, այնուհետև կոդի միջոցով մտնում է, այսինքն ավելի բարձրացնենք այս մեխանիզմը, ինչը կարծում եմ հնարավորություն կտա գործիքի ավելի լայն կիրառման համար։ Իհարկե, այստեղ ուրեմն հատկապես համավարակով պայմանավորված նման գործիքների կատարելագործումը իհարկե կարծում եմ անհրաժեշտություն է, բայց միաժամանակ համակարծիք են բոլոր այն բանախոսների հետ, որ յուրաքանչյուր նման գործիքներ դնելու ժամանակ անհրաժեշտ է լիարժեք ծավալով նաև հաշվի առնել բոլոր հնարավոր ռիսկերը, որոնք կարող են տեղի ունենալ եւ հնարավորինս չեզոքացնել այդ ռիսկերը։ Իսկ ընտրական գործընթացներում առավել կարևոր է, որպեսզի յուրաքանչյուր գործիքի ներդրման ժամանակ թիվ 1-ը լինի դա հանրային ընկալման տեսանկյունից վստահության խնդրի առկայությունը։ Երևի թե այսքանը, եթե կլինեն հարցեր, սիրով կպատասխանեմ, չհրաշայելով ուրեմն համբերություն եւ ժամանակ, թույլ տվեք շնորհակալություն հայտնել բոլոր մասնակիցներին եւ կարծում եմ, որ այս քննարկումների արդյունքում եւս կձևավորեն բավականին արժեքավոր մոտեցումներ, որոնք հետագայում կնպաստեն թե պրակտիկայի, թե օրենսդրության կատարելագործման արդյունքում ընդլայնելով հիշյալ գործիքակազմի առավել լայն կիրառումը մեզանում։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն պարոն Մոկուչյան, իմիջիայլոց Q&A բաժնում հարց ունեք եւ նախընտրելի է գրավոր ձևով պատասխանեք։ Ուրեմն
Մեր հաջորդ բանախոսը Սերգեյ Հարությունյան, Երևանի քաղաքապետարան, քաղաքապետի տեղական։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Բարև ձեզ, նախ թույլ տվեք ողջունեմ բոլոր մեր գործընկերներին, ովքեր խոսեցին եւ պատմեցին իրենց ոլորտների թվային տեխնոլոգիաների եւ թվայնացման գործընթացների մասին։ Խոսքս շատ ուղիղ շարունակություն է նախորդող բանախոսների բարձրաձայնած թեմաների, որովհետեւ կպատմեմ համ Երևանի քաղաքապետարանի թվայնացման գործընթացի մասին, համ ուղիղ ժողովրդավարության գաղափարով ներդրված մեր մեխանիզմի մասին, ակտիվ քաղաքացի հարթակի մասին։ Նախ ուզում եմ ասեմ, որ 2018 թվականի նոյեմբերից, երբ ընտրվեց եւ նշանակվեց քաղաքապետ Հայկ Մարությանը եւ մեր նախընտրական խոսքի մեջ եւ ծրագրի մեջ եղել է այդ դրույթը ուղիղ ժողովրդավարության եւ այդ սկզբունքով պայմանավորված 2019 թվականի հենց առաջին ամիսներին մեկնարկվեց ակտիվ քաղաքացի հարթակի ստեղծման գործընթացը, որի բուն նպատակն էր ուղիղ ժողովրդավարության կիրառման մեթոդը։ Ինչի մասին է սա, մենք քաղաքապետի անձնարարությամբ ստեղծեցինք աշխատանքային խումբ, ուսումնասիրեցինք մի քանի երկրների քաղաքներում տեղադրված այդ մեթոդը եւ ադապտացրեցինք եւ լրամշակեցինք ավելի ընկալելի եւ ավելի հեշտ եւ ամենակարևորը շատ թափանցիկ սարքեցինք ակտիվ քաղաքացի հարթակը։ Ակտիվ քաղաքացի հարթակը դա այսպես ասեմ մի տիրույթ է, որտեղ մեր քաղաքացիները, ովքեր ունեն ընտրելու ձայն, կարողացան իրենց առաջարկությունները անել Երևանի քաղաքապետարանին, ինչպիսին են իրանք տեսնում ապագա Երևանը եւ ինչ կցանկանան, որպեսզի մայրաքաղաքում ավելացվի կամ փոփոխվի կամ նոր որոշակի բաներ կառուցվի եւ ամենակարևոր սկզբունքը այստեղ այն էր, որ իրենք առաջարկում են, այսինքն քաղաքացիները առաջարկում են եւ քաղաքացիներն էլ քվեարկում են։ Քաղաքապետի հանձնարարությամբ 500 միլիոն գումար հատկացվեց այդ ծրագրի իրականացմանը, կիսեցինք մոտավորապես նվազագույն շեմ սահմանելով 30 միլիոն, մոտ 17-18 նախագծեր, որոնք կիրականացվեն եւ հիմա արդեն արդյունքների ամփոփումը եղել է եւ այս պահին ոլորտների պատասխանատու ստորաբաժանումները հայտարարել են արդեն մրցույթներ եւ այդ քաղաքացիների մեր առաջարկները, ովքեր հավաքել են մաքսիմալ ձայներ, իրանք այս տարի փուլային իրականացվեն։ Եթե գնումների ընթացակարգից ելնելով շեմը իջնի, այսինքն մենք նախատեսած 30 միլիոնից ավելի էժան լինի, բնական է կսկսեն նաև իրականացվել այն ծրագրերը, որոնք ըստ հերթականության մաքսիմալ ձայներ են հավաքել։ Մի քիչ եթե թույլ կտաք ավելի բացեմ ճակերտները, ինչի մասին է խոսքը գնում։ Խոսքը գնում է մի հարթակի մասին, որտեղ մեր քաղաքացիները անցնելով խիստ նույնականացում, որովհետև սա բյուջեի մասնակցային գործընթաց է եւ բացառելով այսպես օգտագործվող բառ ասեմ fake պրոֆայլները, մենք ստեղծեցինք մի գործիք, որով քաղաքացիները անցնում են խիստ նույնականացում, բնականաբար պահպանելով օրենքի բոլոր կետերը եւ ամեն մի քաղաքացին իդենտիֆիկացվում է եւ շատ շնորհակալություն եմ ուզում հայտնեմ նաեւ եկենգի մեր գործընկերներին, ովքեր օգնեցին եւ համագործակցության համար օգնեցին այդ նույնականացումը անցնել շատ արագ եւ շատ մատչելի, ինչպես քիչ առաջ պարոն Մոկուչյանն էր ասում, որ նույնականացումը փորձենք մի քիչ ավելի հեշտացնենք, որ քաղաքացիներին ավելի հեշտ լինի անցնել այս ճանապարհը։ Մենք հենց այդ սկզբունքն էլ կիրառել ենք եւ ի սկզբանե active citizen հարթակի ստեղծման մեջ եղել է user friendly interface-ի գաղափարը ներդրված, որպեսզի ցանկացած մարդ շատ հեշտ կարողանա իդենտիֆիկացվի եւ ստանա ձայնի իրավունք, որովհետեւ ինքնին հարթակը դա քվեարկությունների հարթակ է եւ առաջարկությունների եւ քվեարկությունների եւ ունեցանք բավականին մեծ ակտիվություն, ես խնդրել եմ մի փոքրիկ տեղեկանք ինձ բերեցին անցած տարվա
մեր գործընթացի ընթացքում մենք ունեցել ենք շուրջ 9000 քաղաքացի, ովքեր իդենտիֆիկացվել են, այսինքն 9000-ը դա այն քաղաքացիներն են, որոնք իրական են, որոնք ունեն քվեարկելու հնարավորություն սահմանված օրենքով թիմ ընտրությունների ժամանակ, եւ մեր 9000 իդենտիֆիկացված քաղաքացիներից թողնվել է շուրջ 850 մեկնաբանություն եւ 15582 ձայն քվեարկություն է եղել 6500 քվեարկողներից։ Մենք ստացել ենք շուրջ 740 առաջարկ, որոնցից 204-ն են ընդգրկվել հարթակում։ Եթե թույլ տաք մի փոքրիկ բարձաբանեմ, ինչն է խնդիրը, որովհետեւ քաղաքացիները հաճախ մեզ ուղարկում էին առաջարկներ, որ այսինչ վայրում, այսինչ տեղը խնդրում են կառուցել այսպիսի մի նոր այգի կամ վերակառուցել, սա դա երբեմն բերում է օրենսդրական խնդիրների, որովհետև պարզվում է, որ տարածքը Երևանի քաղաքապետարանի սեփականություն չի, այլ մասնավոր ընկերությանն է կամ այլ օրենսդրական խնդիրների պատճառով նման գործառույթները չեն կարող ընդգրկվել այս հարթակում։ Այսինքն առաջարկը, երբ որ մեր քաղաքացիները ուղարկում են մեզ, աշխատանքային խումբը, որտեղ տարբեր ոլորտներից մարդիկ են ընդգրկված, այդ թվում իրավաբաններ բնականաբար, իրանք ուսումնասիրում են եւ տալիս են իրանց ռեզյումեն, կարող է այս առաջարկը ընդգրկվել հարթակում թե ոչ, որից հետո երբ որ արդեն հասկանում ենք եւ գիտակցում ենք, որ սա կարող է լինել, շատ արագ դա տևում է 1-2 օր, գործը շատ է, բայց ինքը շատ արագ է կազմակերպվում, նաեւ մեր կողմից էլ է եղել այդ հանձնարարականը, որպեսզի քաղաքացին երբ որ դիմում է, ինք ուզում է օր առաջ տեսնի իր առաջարկը կայքում եւ սկսի իր բարեկամներին, հարևաններին, ընկերներին պրոպագանդել, որ սենց առաջարկ եմ արել, խնդրում եմ մտեք եւ քվեարկեք։ Եվ 1-2 օրվա ընթացքում մենք պատասխանը տալիս ենք, եթե ընդունելի էր, հայտը հայտնվում էր եւ շատ արագ սկսվում է տարբեր հայտերի շուրջ քննարկումներ, որտեղ մենք այդ հնարավորություններ տվեցինք քաղաքացիներին, որ բացի քվեարկելուց նաեւ ունենան հնարավորություն առաջարկի տակը մեկնաբանություն թողնել եւ այդտեղ առողջ բանախոսության արդյունքում այն մարդիկ, ովքեր հետաքրքրված էին լինում այս կամ այն առաջարկով, մտնում նաեւ կարողանում էին կոմենտները կարդալով հասկանալ, որ ինչի մասին է խոսքը գնում այս առաջարկը, իր բովանդակային մասը ինչ է։ Բավականին մեծ ակտիվություն է եւ սա առաջին անգամ է, եթե չեմ սխալվում, որ մենք ունենք էլեկտրոնային հարթակ, որտեղ քաղաքացիները կարող են մասնակցություն ունենալ քաղաքային բյուջեի կառավարման գործընթացում։ Ուղիղ ժողովրդավարության ամենապարզ եւ վառ օրինակն է եւ նաեւ ասեմ, որ հարթակը ունի նաեւ երկրորդ գործիքը, մենք պլանավորում ենք, որ մոտ ժամանակներս կիրականացնենք երկրորդ գործիքի կիրառումը, դա հանրաքվե անցկացնելն է, էլեկտրոնային հանրաքվեն, այսինքն եթե մենք ունենանք հարց, որը կցանկանանք մեր քաղաքացիներից լսել եւ անհրաժեշտություն կունենանք լսել մեր քաղաքացիների կարծիքը այս կամ այն գործառույթի վերաբերյալ այսպես կատարել, թե այսպես ինչպես են մեր քաղաքացիների դիրքորոշումը, մենք ունենք արդեն մոտ 10000 իդենտիֆիկացված եւ խիստ նույնականացված քաղաքացիներ, ովքեր կստանան հաղորդագրություն, որ Active Citizen հարթակում այդ community-ում տեղադրվել է հարցում եւ հրավիրում ենք քվեարկելու։ Սա եւս մեկ մասնակցության հարթակ է, որը վստահ եմ մեր քաղաքացիների կողմից շատ ընդունված կդառնա մոտ ժամանակներս եւ գործընթացը շարունակական է։ Մենք եւս պլանավորում ենք ամեն տարի անցկացնել Active Citizen-ի այդ նախագծերի քվեարկությունը եւ քննարկումը։ Յուրահատկությունը հարթակի այն է, որ քաղաքային իշխանությունը որևիցե մասնակցություն այս կամ այն նախագծում չունի, նաեւ նախապատվություն չի տալիս, որովհետեւ այդ ամենը մենք թողնում ենք մեր քաղաքացիների որոշելուն։ Մեր ընտրողները կարող են իրենք իսկ առաջարկ անել եւ իրենք էլ քվեարկել այդ հարթակում այս կամ այն նախագծի կատարմանը։ Այսքանը եւ կցանկանամ շնորհակալություն հայտնեմ բոլոր մասնակիցներին, որովհետեւ այս հարթակում բարձրացրած բոլոր
հարցերը շատ կարևոր են եւ իրանք բոլորը միտված են մեր քաղաքացիների կենցաղը մի փոքր ավելի հեշտացնելու, մատչելի սարքելու այդ ուղիղ կապը պետական եւ կառավարման կամ ինքնակառավարման մարմինների հետ շատ հեշտացնում է մեր քաղաքացիներին ստանալ տեղեկատվություն տարբեր իրենց հուզող հարցերի վերաբերյալ։ Շատ շնորհակալ եմ։ Սիրով կպատասխանեմ հարցերին, եթե կան։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Հասնենք մեր շնորհակալքի հաջորդ թեմային։ Լեոնիդ Ավետիսյան, էլեկտրոնային կառավարման ենթակառուցվածքների ներդրման գրասենյակ, Ռաբիդայքի Էկենգանունով։ Խնդրեմ, պարոն Ավետիսյան։ Hello. Let me first introduce. I'm Arak Savetyan, the project manager of EKENG. I first have to apologize on behalf of Mr. Leonid Avetissian, who just urgently left to the office of the Prime Minister, and unfortunately can't present the latest updates. However, I'll try my best to present everything that we have planned to present. And let me share the screen so I have a presentation. First, thank you very much for the opportunity and for the discussion, because here before us we listened to different speakers who talked about really important issues that are now present in Armenia, and issues that are important in developing some e-government tools and to fostering participation and transparency in public administration. We would like first to define four building blocks that are very important in developing digital public services and in developing e-platforms. I will now go on more into details on two main building blocks: the accessibility to data and electronic identification and signatures. As you may already know, the notions of electronic identification and electronic signatures are not new in Armenia, and still in 2004 we already had the law on electronic identification, electronic signatures and electronic documents, and also still in early 2000s the government has realized that we need to have unique identifiers for the citizens to have these e-platforms and e-services developed, and that's why we now have already a developed system of identification and signatures. Currently available solutions on which other speakers also talked are the one provided by EKENG, our company, the electronic identification solution and electronic signature solution, and the other which is provided by one of the telecoms in cooperation with mobile identification operator, and EKENG is the mobile identification solution. Soon as we have already talked, we realize the urgency and the importance not to lag behind the world trends, and to introduce more accessible and more user-friendly solutions. And as a news, I would like to tell that soon one of the telecoms, Vivacel, is preparing to introduce a new mobile identification and electronic signature solution. Also currently the Office of the Prime Minister and CIO with EKENG are working on the application-based identification and electronic signature solution.
which we hope will help to make these solutions more accessible to citizens. Today we talked about identification and signatures used in different tools and platforms now present in Armenia. However, we have an issue, and I think that it's a good platform also here to talk about and discuss. We need to distinguish between the e-identification and e-signatures. We need to understand when state agencies do have to use this e-identification, when they need to use the e-signatures, and when these both are really needed for provision of services, because nowadays we don't have any distinguished definitions when to use what, and that's why different platforms and different services are provided in different standards and principles. To talk about the these solutions, which are not new and which have been introduced to citizens still years ago, make it possible to make really important tools that helped citizens to interact with the government more easily. And one of these tools is the unified portal for online requests, as Mr. Kerman already mentioned. I would like to go on more into detail with the statistics and the functional opportunities of the platform. This platform makes it possible for the citizens to submit online applications, requests and complaints to state authorities, and not only state but also local government also, without just visiting them. Also, they can track their letter, and with the help of a control code which is provided after the submission of the letter. And also they have the opportunity to receive the letter through the portal while tracking, and also on their email. So they choose the way they prefer to get notified, and they receive their answers in their preferred way. To go to the statistics, I would like to show this graphic, which is a good indicator that during the state of emergency, unified portal for online requests was a great tool, and which helped not only government in continuing provision of services, but also for people, citizens who were able to interact, to contact the government without visiting them, and just from their home. As you can see from the graph, starting the date of state emergency was declared, the number of letters sent by this platform increased drastically, and we can notice also an increase, a great increase with the introduction of measures to counter the economic impact of coronavirus by the government. The government introduced these measures, and the number of letters increased in a very high pace. And this is when we go further to the statistics, and when we go further to investigating how the platform is used, we can notice that people, when first time visiting the platform, they usually get what they want, and they usually visiting the platform, they usually send the request and do it successfully. So this is a good indicator also that the tool is really user friendly and really accessible. Also, the numbers from the point of
view of state agencies, the numbers of these letters show that it is so easy to send letters from the platform that people usually do it even not writing in Armenian, just texting it as they would do it as an SMS or something else. So that's why we need to we understand that we need to develop some tools and to somehow make the quality of the letters better. Of course, with the development of the tools that I mentioned of electronic signatures and solutions and electronic identification solutions, and also with the introduction of the government interoperability platform, which helps exchange data between state agencies in real time and we now work on renewal of the portal, on adding some new features which could help use these tools more efficiently. Also, we would like to talk on a different platform, the e-citizen platform, which is, I think that the Data Protection Agency will present in more detail. However, I would like to tell that now every citizen who has an ID card has the opportunity to realize its constitutional right of knowing on which data is stored in state registries about him, and also track the requests of information about him by different organizations. Every citizen who has this ID card and can enter into this platform and see details on his data. So here are already the data that are present in the platform, but also with the development and enlargement of the government interoperability platform, the data will increase also, and with integrating different state registries to the GIP, government interoperability platform, they will become also accessible via this platform. So the citizen is able to see the details on his current and past identity documents, see information on his registered addresses, details on driving license, owned cars, property, even his marital status, and he can also see information on his wife and or husband and children, if any. Also, we have integrated the registry of police violations. So entering to this platform, citizens can also track which violations they have paid or unpaid, and etc. So these were the two tools we would like to talk about, and we'll be happy to answer to the questions and discuss. Thank you. Շնորհակալություն շատ մանրամասն ներկայացնելու համար։ Ես ցավում եմ, որ անգլերենով էր դա եւ մի մասը մեզ հետևողների մասը միգուցե եւ ամբողջությամբ տեղեկատվություն կարողացան ստանալ։ Ես մի հարց ունեմ ընթացիկ ինքնին ձեր դրությամբ, եթե կանցնենք հաջորդ փուլին։ Տեսեք, աստիճանաբար տվյալները քաղաքացիների մասին, դրա ծավալը ավելանում է։ Նման տեղեկատվություն է մասնավոր ընկերություններ, նման տեղեկատվություն պետական կառույցների մասին է, պետական կառույցների մոտ է ավելանում։ Որոնք են նվազագույն չափանիշները տվյալների պահպանության համար, որ մենք պետք է որդեգենք։ Առաջատար երկիր համարվող Էստոնիան, օրինակ, որ ունի հսկայածավալ տվյալների բոլոր քաղաքացիների վերաբերյալ, այնտեղ յուրաքանչյուր քաղաքացի տեղյակ է, թե երբ թե մասնավոր ընկերություն պայմանական է բանկը, որ պետք է հաստատի նրա վարկավորումը, թե բժշկական կազմակերպությունը, թե ոստիկանությունը, պետական այլ մարմին։ Ցանկացած դեպքում, երբ օգտագործում են նրան վերաբերող տվյալները, դրա մասին տեղեկատվությունը հասանելի է լինում քաղաքացուն։ Դա կարծում եմ առանցքային մի
Դիտիրը որ մենք պետք է փորձենք դիտել եւ կուզենայի իմանալ ձեր մոդելում տեսեք դեպի այդ կապը։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ պետք է նշեմ երկու կարևորագույն ձեր հարցերը շատ շնորհակալություն հետաքրքիր հարցերի համար։ Պիտի նշեմ երկու կարևորագույն կառավարության որոշումների մասին, որոնք եւ հիմք են հանդիսանում պետական մարմիններում էլեկտրոնային ձևով տվյալների պահպանման եւ դրանց օգտագործման համար։ Առաջինը 1093 որոշումն է 2000, եթե չեմ սխալվում, 15 թվականին հաստատված, որը սահմանում է էլեկտրոնային համակարգերի էլեկտրոնային համակարգերի անվտանգության, փոխգործելիության չափանիշները Հայաստանի Հանրապետությունում, որոնք պետք է պահպանվեն բոլոր պետական մարմինների կողմից։ Եվ հենց այդ որոշման շնորհիվ է նաև, որ ստեղծվող էլեկտրոնային համակարգերը եւ արդեն իսկ ստեղծված պետք է համապատասխանեցվեն արդեն իսկ սահմանված ստանդարտներին եւ հնարավորություն ստեղծեն էլեկտրոնային կառավարության փոխգործելիության հարթակի միջոցով փոխգործելիություն ապահովել համակարգերի միջև։ Այսինքն տվյալ պահի դրությամբ մենք արդեն իսկ ունենք սահմանված չափանիշները եւ յուրաքանչյուր նոր ստեղծվող էլեկտրոնային համակարգ պարտադիր կերպով պետական համակարգում պարտադիր կերպով պետք է համապատասխանի որոշմամբ սահմանված չափանիշներին։ Միաժամանակ մենք ունենք մի որոշում, որով սահմանվում են պետական շտեմանեն պահվող անձնական տվյալների կիրառման սկզբունքները եւ ինչպես նաեւ սահմանված է հատուկ գործընթաց, որի միջոցով վերահսկողություն է իրականացվում, այսպես ասած, թե որ կազմակերպությունը եւ ինչ ձևով է օգտագործում անձնական տվյալները, անձի անձնական տվյալները։ Համոզված եմ այս թեմայով ավելի մանրամասն կներկայացնեն մեզ անձնական տվյալների պաշտպանության գործակալության մեր մասնագետները, այնուամենայնիվ պետք է նշեմ, որ ձեր հարցի երկու կողմից էլ, այսպես ասած, մեր կառավարության որոշումներով այս հարցերը կարգավորված են եւ գտնվում են անընդհատ հստակ վերահսկողական մեխանիզմներ կան։ Շնորհակալություն։ Ամեն զուգահեռ Պարոն Դանիելյան, ես կուզենայի ուղղակի նշել, որ պարոն Քրմոյանը անձնական տվյալների հետ կապված որոշ նկատառումներ ուզում էր կիսվել։ Ես ուղղակի մեկ կարճ հարց ասեմ, որ արդեն մեր օգտակցողներից մեկն էլ պատասխանել։ Տեսեք, պարոն Դանիելյանը կարևոր հարց է պաշտպանում, անձնական տվյալի մասին հարցում են կատարում էլեկտրոնային եղանակով, ես պետք է դրա մասին իմանամ, ուզում եմ պարոն Դանիելյան նշեմ, որ արդեն դա e-citizen հարթակում գործարկվել է եւ արդեն իսկ այս պահին դուք ձեր նույնականացման քարտով ID քարտով մուտք գործելուց կարող եք տեսնել, որ ձեր մասին հարցում է եղել, օրինակ ես ինքս օրեր առաջ մուտք եմ գործել եւ հասկացել եմ, որ Ucom ընկերությունը երկու անգամ իմ անձնական տվյալներն է հարցրել, որից մեկի վասով ես ծառայության համար չեմ դիմել եւ հարցում եմ ուղարկելու եւ իրենց եւ անձնական տվյալների պաշտպանության գործակալություն։ Սա նշանակում է, որ այս պահին համակարգ է գործում, եթե ինչ որ մեկը իմ տվյալները էլեկտրոնային հարցնում է EKG-ի միջոցով, ես դա իմ e-citizen-ի անձնական էջում տեսնում եմ։ Շնորհակալ եմ։ Ես շնորհակալ ես կարևոր տեղեկատվությունը փոխանցելու համար։ Ես անձնապես օրինակ գիտեի, ես կարծում եմ քաղաքացիական իմանալ եւ միայն մի նախադասություն նաեւ այն մասին, որ e-citizen հարթակից օգտվելու դեպքում դες պետք է ընդհանրեն ID card եւ ամենևին պետք չի էլեկտրոնային ստորագրություն ստանալ, որը լրացուցիչ վճար է ենթադրում եւ հաջորդը մենք կլսենք հենց ID card-երի մասին, նաեւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության ազգային եւ վիզաների վարչության պետի տեղակալ Արգամ Սանասարյանի եւ ներողություն պետի տեղակալ Մարիամ Գևորգյանի եւ Արգամ Սանասարյանի բնակչության պետական ռեգիստրի սպասարկման բաժնի տեղակալ։ Կապի մեջ են մեր գործընկերները։
Իմջայից եթե կապի մեջ չեմ, ես մի Կապի մեջ եմ, ես իրենց տեսնում եմ, բայց ձայնը չեմ։ Համեցեք։ Չի լսվում։ Ես որ մի խնդրանք ունեմ մեր մասնակիցներից մեկի կողմից արտահերտ ուրեմն կուզենայի խոսքը փոխանցել Սոսի Թաթիկյանին, որը շատ համառոտ կներկայացնի Մարտի զարգացման ծրագրի նախագիծը, որը առնչվում է ազգային ժողովին եւ այն էլեկտրոնային հարթակներին, որոնք մշակվելու են այդ ծրագրի։ Խնդրեմ, Տիկին Թաթիկյան։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, ես Սոսի Թաթիկյանն եմ, Մայքի զարգացման ծրագրի ժամանակակից խորհրդարան, ժամանակակից Հայաստանի համար ծրագրի ազգային ղեկավար խորհրդականը եւ մենք ուզենայինք շատ համառոտ ներկայացնենք մեր ծրագրի digital կոմպոնենտը, խնդրում եմ ներող եղեք, ես անգլերեն կխոսեմ, որտեղ այնտեղ կան տերմիններ, որոնց հայերենը վստահ չեմ, զուտներ մասնագիտական մեր փաստաթղթերը անգլերենով են։ So our project is designed for the factions, committees, members of parliament, experts of the committees and assistants of members of parliaments and the staff of the National Assembly. As we know, the 7th convocation of the National Assembly as a high level of citizen interest for engagement, and it is committed to be open, transparent, and accountable and responsive. Moreover, it is very interested at the very senior level to be innovation-oriented and technology-driven, which of course means digitalization. With COVID-19, the importance of digital tools has grown for the institutions all over the world, especially for the parliaments. Parliamentary oversight is even more crucial during the states of emergency to ensure good governance, human rights, rule of law. And UN, OSCE, and other organizations have underlined that parliaments should not stop working during the quarantine and states of emergencies. And actually, our parliament is a role model in that sense. It never stopped working. It's one of the few parliaments in the region and even globally that never stopped working. However, it is working physically, as you know, while in some other countries, like especially in Brazil, Spain, and UK, parliaments have switched to digital mode and they are working from home. As for our region in Georgia, Ukraine, and Moldova, it's mixed because they conduct some of the plenary and committee sessions physically and some of them online. And their physical presence of their staffs is higher than that of the Armenian parliament, which has a significant physical presence of the staff even now. We cannot exclude that with the deterioration of pandemics, there may be a need for increasing digitalization of the processes in the parliament and parliamentary hearings and parliamentary sessions. Therefore, we are ready to provide assistance to the National Assembly in this matter. Even before COVID, we have a significant component of our project on digitalization, and it has several components on its own. It has internal and external components. We have been already conducting Zoom workshops with our partners, ICHD and Oxygen. For instance, over the last 2 weeks, we conducted an online platform between the National Parliament and civil society and experts on domestic violence issues, and another one on economic impact of COVID and how to overcome them. As for the classical digital component of our project, it includes several components. One of them is the upgrade of web portal. We have already started this activity several weeks ago. And so the National Assembly will have a new a web portal branded accordingly, and it will have interactive tools and dashboards for communication with citizens.
The other component, more internal, will be e-learning, e-archiving, and e-library for the Research and Training Center, as well as for the Parliament in general. The other component that we have been requested by the Parliament is e-Parliament. This sounds like an ambitious and vague concept that may perceive differently in different countries. So currently, we have already started working on defining what exactly e-Parliament means, whether it is more internal digitalization of management processes or it's interactive communication with constituencies and citizens, or both. To my opinion, it should be both. Also, we have already started the assessment of hard and software of the Parliament, because of course everything starts from technical issues, and we do need to make sure that the Parliament has adequate hardware and software and identify the gaps in order to proceed to more substantive activities. So I wouldn't take too much of your time, especially because our activities are in their essential stage, and they will be better defined while they evolve. But our activities will include facilitation of public awareness of parliamentary activities, activities of MPs, including, for instance, women MPs, and also engagement of citizens in parliamentary activities through interactive digital tools and dashboards. We have had a discussion with the Ministry of Justice how to link the Parliament website with e-drafting, because as you know, in Armenia, in difference to many other parliaments in Europe, it's not only the government that drafts legislation, but it's also MPs who have a high ambition to draft legislation, and perhaps the drafts need to be posted online on the Parliament website with a link to Ministry of Justice website, so the citizens can provide their feedback on relative legislative drafts. And as we know, in Armenia, Facebook is very widely used, and most of the citizens communicate with MPs through Facebook, which is good and bad. It has its advantages because it allows very immediate communication of MPs with MPs, citizens with MPs. At the same time, it has its disadvantages, as we know, because it's very difficult to manage Facebook, and there are some instances of like verbal attacks and insults and hate speech on Facebook directing MPs. And in general, the needs assessment of our partner, Westminster Foundation for Democracy, showed that there is a need to develop more formalized mechanisms for communication between the Parliament and citizens. And the platforms that you mentioned, like e-citizens and e-request, are very good tools, and we will do our best to assist the National Assembly to ensure the links with those already developing tools. And we know that the National Assembly is already included in the list of the institutions for e-request platforms. So this is it, and thank you, and I would be happy to listen to any questions. Thank you. Եկենք հիմա շարժվենք արդեն վերադառնանք մեր օրակարգին։ Ես գործընկերները ոստիկանության անձնագրերի բաժնից արդեն կարող են խոսել, լսել ա դիզայնը։ Մենք կարծես թե տեխնիկական խնդիր ունենք, հետևաբար իմ առաջարկը հետևյալն է, որ մենք ժամանակը ծախսենք, եկեք միգուցե չգիտեմ ականջակալի հարցը կամ ինչ-որ այլ լուծում է պահանջում, մեր հաջորդ խոսնակին ձայնը տանք, Մարիամ Գևորգյան և Արգամ Սանասարյան։ Եթե դուք կարողանաք միանալ ավելի ուշ, մենք ձեզ ձայնը կփոխանցենք, լավ։ Եթե ոչ, ապա
միգուցե գրավոր կերպով գոնե համառոտ մի քանի տեղեկատվություն, ներառյալ ID քարտի ստացման, վիճակագրության հետ կապված եւ այլն, հա։ Շնորհակալություն եւ հաջորդը ըստ օրակարգի Գևորգ Հայրապետյան, անձնական տվյալների պաշտպանության գործակալության պետ։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Շնորհակալություն այս հարթակի համար եւ ողջունում եմ բոլորիդ։ Ուզում եմ ստուգել ձայնս նորմալ լսվում է։ Okay, good. Տեսեք, ժամանակ իրական բավականին քիչ է, դրա համար թեզիսային պետք է անցնեմ այն բոլոր հարցերի վրա, որոնք վերաբերում են առցանց հարթակում անձնական տվյալների պաշտպանությանն ու կաշխատեմ նաեւ ժամանակ թողել թե հարցերին պատասխանելու համար, որովհետեւ կասկածում եմ, որ կարող է շատ հարցեր լինեն։ Նախ առցանց հարթակն ինքնին, առցանցությունը կամ համացանցն ինքնին անձնական տվյալների մշակման իրավաչափության ստուգիչ չեն։ Այսինքն անձնական տվյալը օգտագործել համացանցում, դա դեռ չի նշանակում, որ խախտում է ինքնին, ինչ է թե օգտագործվել է համացանցում։ Որովհետև իրականում դժվարությամբ, բայց հնարավոր է պատկերացնել, որ անձնական տվյալները մշակվեն, օգտագործվեն առցանց հարթակում, համացանցում առանց փոխելու անձնական տվյալների հետ վարվելու կանոններն ու պայմանները։ Պայմանականորեն, եթե ես ունեմ որևէ մեկի հեռախոսահամարը կամ անձնական տվյալները ձեզ փոխանցելու իրավունք ֆիզիկապես, եւ այդ իրավունքը ամրագրված է որևէ օրենքում կամ ինձ տրված է ձեր համաձայնությամբ, դա կարող եմ անել եւ թղթային տարբերակով, եւ անձնապես այցելելով եւ փոխանցելով եւ առցանց հարթակով, եւ եթե այս տարբեր միջոցները իրենց էությամբ չեն տարբեր պայմաններ չեն ենթադրում, ապա որևէ խնդիր չկա, ես իրավունք ունեի տվյալները փոխանցելու եւ շատ լավ է, ամեն ինչ նորմալ է։ Եթե չունեի այդ տվյալները փոխանցելու իրավունք, ապա ամեն ինչ վատ է եւ ես խախտել եմ որևէ մեկի անձնական տվյալների պաշտպանության իրավունքը։ Սակայն բանն նրանում է, որ առցանց հարթակը որպես կանոն ունի այնպիսի առանձնահատկություններ, որոնք որ անխուսափելիորեն անդրադառնում են անձնական տվյալների պաշտպանության բովանդակության վրա։ Ամենապարզ օրինակները դրանք օրինակ տարածքային եւ ժամկետային անսահմանությունն են՝ ի տարբերություն ֆիզիկական անցանց տվյալների օգտագործման, այնինչ հայտնվեց համացանցում, այլևս հասանելի է ըստ էության հավերժ, առանց ժամկետային սահմանափակման։ Հասանելի է առանց տարածքային սահմանափակման, որովհետեւ հատկապես հաշվի առնելով ինտերնետ հասանելիության մարդկության ամբիցիաները, Իլոն Մասկը ինչքան արբանյակներ հենց հիմա թրծրեց դիեզերք նրա համար, որ ամբողջ երկրագունդը մշտապես ինտերնետ հասանելիություն ունենա։ Ըստ էության ինտերնետը ամենահաս է եւ ամենուրեք է լինելու, իսկ դա նշանակում է, որ անգամ եթե ես որևէ մեկի տվյալները վերցնեմ եւ կախեմ մեծ պաստառի վրա հանրապետության հրապարակում, դրան ըստ էության ավելի քիչ մարդիկ հաղորդակից կկարողանան դառնալ, քան եթե ես ամեն ինչ անեմ համացանցում։ Եվ այս համացանցային առանձնահատկությունները բնականաբար մի քիչ շատ ավելի տեխնիկական եւ շատ ավելի ծավալուն են համացանցային առցանց հարթակի առանձնահատկությունները, դրանք անդրադառնում են նաեւ անվտանգության պահանջներին, որովհետեւ էականորեն ու սկզբունքորեն տարբեր անվտանգության միջոցառումները պետք է կիրառել առցանց հարթակում, որոնք տարբերվում են ֆիզիկական անցանց աշխարհում անվտանգության միջոցառումներից։ Բայց առնվազն այս մի քանի օրինակը ցույց են տալիս, որ առցանց հարթակի առանձնահատկություններով պայմանավորված անձնական տվյալների մշակման, անձնական տվյալների պաշտպանության իրավունքի բովանդակությունը փոխվում է։ Եվ այս իմաստով խնդիրներ են առաջանում շատ տարբեր ոլորտներում եւ անձնական տվյալները օգտագործելու մշակելու տարբեր փուլերում։ Առաջինը դա անձնական տվյալների մշակման օրինականությունն է, իրավական հիմք ունենալը։ Եվ երբեմն անգամ հիմա կառավարության 2019-2021 թվականների գործունեության ծրագիրն ապահովող միջոցառումների շրջանակում նախատեսված է ինչպես նոր ընդունվող, այնպես էլ արդեն գործող իրավական ակտերում, որտեղ կա անձնական տվյալների մշակման վերաբերյալ հիմքեր, համապատասխանեցնել այդ իրավական ակտերը անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքով սահմանված սկզբունքներին, որովհետև մենք ունենք օրենսդրություն մի կողմից, որը որ բավականին ստատիկ է, գրվել է, ընդ որում բավականին վաղուց որոշ
օրենքներ եւ ունենք անձնական տվյալների պաշտպանության ոլորտ, որը գիտության ու տեխնոլոգիայի զարգացումով պայմանավորված շատ արագ է առաջ ընթանում եւ խնդիր ունենք օրենսդրությունը համապատասխանեցնել դրան, որովհետեւ մի կողմից անդրամաբանական կլինի ենթադրել, որ ամբողջ աշխարհը կարող է գնալ եւ իրավունք ունենալ օգտագործել գիտության ու տեխնոլոգիայի բարիքները, իսկ պետությունները պետք է ձեռնպահ մնան ու շարունակեն աշխատել միայն թուղթ ու գրիչով։ Բայց այդ հնարավորությունները օգտվել առցանց հարթակներից նույնպես պետք է արտացոլված լինեն որոշակիորեն օրենքներում, որովհետեւ ոչ միշտ է, որ օրենքների տեքստերից ու բովանդակությունից պարզ է լինում արդյոք այս կամ այն դեպքում կարելի է անձնական տվյալը փոխանցել եւ օգտագործել նաեւ առցանց հարթակում թե ոչ։ Բայց հիմնական խնդիրը իրականում առաջանում է ոչ թե ուղղակի ձևականորեն անձնական տվյալների օգտագործելու իրավունք նախատեսելը օրենքով, ոչ թե այդ փուլում, այլ հետագա փուլում, երբ որ անհրաժեշտ է որակյալ փաստաթուղթ ստանալ անձնական տվյալների մշակման համաչափությունը եւ անվտանգությունը ապահովելու համար։ Տեսեք ինչի մասին եմ ասում։ Եթե ես տեխնիկապես վերցնեմ եւ որևէ տեղ գրեմ, որ ես անձնական տվյալները փոխանցելու կամ անձնական տվյալներ հավաքելու իրավունք ունեմ, ապա դա դեռ բավարար չի անձնական տվյալների պաշտպանության իրավունքը ապահովելու համար, որովհետև ես պետք է նաև մտածեմ նրա մասին, թե ես այդ անձնական տվյալները երբ որ վերցրեցի ու ստանալու իրավունք ինքս ինձ վերապահեցի որևէ օրենքով, դրա հետ հետագայում ինչպես պետք է վարվեմ։ Արդյոք իրավունք ունեմ դա դիցուկ ներբեռնել իմ Facebook-յան էջ։ Արդյոք իրավունք ունեմ դա հասանելի դարձնել անորոշ թվով անձանց համար թե ոչ։ Արդյոք անվտանգության կազմակերպչական կամ տեխնիկական միջոցառումներ պետք է օգտագործեմ դրանց նկատմամբ։ Կամ արդյոք կարող եմ այդ տվյալները պահել ինձ մոտ հավերժ, թե անհրաժեշտ է որոշակիորեն ինձ եւ տեխնոլոգիական հնարավորությունները սահմանափակեմ եւ ասեմ անգամ եթե համացանցը թույլ է տալի հավերժ դրանք պահել, ապա ես միևնույն է տվյալների օգտագործման իմ նպատակով պայմանավորված պետք է 10 տարի հետո պայմանականորեն ջնջեմ այդ տվյալները։ Հետևաբար անձնական տվյալները առցանց հարթակում օգտագործելու համար խնդիրները հիմնականում առաջանում են այն դեպքում, երբ որ բավական չափով մանրակրկտորեն ներկայացված չի լինում եւ մտածված չի լինում անձնական տվյալների պաշտպանության համաչափության սկզբունքը, որպեսզի անհրաժեշտության դեպքում նաեւ մի կողմից կաշկանդեն այն հնարավորությունները, որոնք տալիս է համացանցը, մյուս կողմից դրանով անհարկի չմիջամտեն մարդկանց անձնական կյանքին։ Եվ եթե սա իրականում բավական իրավական հատված է եւ խնդիր ունենք նաեւ գործ ունենք ըստ էության պետության իրավաստեղծ գործունեության հետ, կանոնների ամրագրման հետ, բայց պետք է ասեմ, որ 2015 թվականից հետո Հայաստանում անձնական տվյալների պաշտպանության ոլորտն այնպիսի մակարդակի վրա է, որ մենք կարող ենք նոր օրենք ունենք անձնական տվյալների պաշտպանության մասին, ստեղծվել է անձնական տվյալների պաշտպանության գործակալությունը եւ մենք մեր պրակտիկայով կարող ենք նաեւ անձնական տվյալների պաշտպանության ոլորտում իրավունք արտահանել այլ պետություններ ու ասել, թե ինչպես է ճիշտ անձնական տվյալներ մշակել, որովհետեւ մենք շատ արագ տեմպերով քայլում ենք անձնական տվյալների պաշտպանությունը ցանկացած հարթակում ապահովելու ուղղությամբ։ Երկրորդ մեծ կոմպոնենտը, որը առաջ է գալիս, առցանց հարթակների օգտագործումն է հասարակության կողմից, որովհետև ըստ էության գործ ունենք նաև որոշակի մեդիա գրագիտության հետ, եթե դեմ չեք ես մի փոքր անդրադառնամ այդ կորոնավիրուսային համավարակով պայմանավորված մեր կենցաղի փոփոխության ու առցանց հարթակ տեղափոխվելու հետ, շատ դեպքերում, երբ որ ֆիզիկական կյանքից անձնական տվյալների մշակումը առցանց հարթակ, առաջացան ոչ միայն իմ նշած խնդիրները, որոնք տեխնիկական էին, այլ նաև ավելի շատ խնդիրներ, որոնք կապված էին չկարգավորված եւ մարդկանց ամենօրյա գործունեության հետ։ Ավելի օրինակով ասեմ, որ բարդ չթվա իմ խոսքը, օրինակ մենք անցանք հեռավար ուսուցման եւ ըստ էության օգտագործելով տարբեր գործիքներ հնարավոր է ապահովել հեռավար ուսուցումը ճիշտ այնպես, ինչպես ֆիզիկական կյանքում, ճիշտ այնպիսի պայմաններով, ինչպես ֆիզիկական կյանքում թույլ չտա, ինչպես ֆիզիկական կյանքում թույլ չենք տալիս, որ կողքից ինչ-որ մեկը գա մտնի դասարան ու լսի դասը, եթե դրա իրավունքը չունի, այնպես էլ հնարավոր է տարբեր գործիքներ օգտագործելու միջոցով ապահովել նաև առցանց եւ գաղտնագրված private կոմունիկացիա, բայց գործակալությունը առիթ ունեցավ եւ անհրաժեշտություն առաջացավ օրինակ հայտարարություն տարածել այն մասին, որ մարդիկ լինեն ավելի մեդիագրագետ եւ ուշադրություն դարձնեն իրենց առցանց համացանցային հիգիենային, որովհետեւ նաեւ անգամ private
խոսակցությունների կոմունիկացիայի տվյալները երբեմն հայտնվում էին public հարթակներում, որովհետև որևէ մեկի համար, որևէ ծնողի համար կարող էր օրինակի համար հետաքրքիր լինել, որ թե ինչպես էր երեխան դասապատրաստումն իրականացնում առցանց, եւ դա հրապարակի էր։ Մի որևէ մեկի համար լավ չպատկերացնեն, որ կարելի է անձնական նամակով ուղարկել առաջադրանքները ձայնագրված եւ դա անեին հանրային տարբերակով եւ նման տեսանյութերը դառնային հանրության սեփականությանը։ Ըստ էության ես այս օրինակը պատահաբար չբերեցի, որտեղ ուզում եի ասել, որ անձնական տվյալների չի կարելի մատների արանքով նայել, իսկ ես օրինակը բերեցի նրա համար, որ ցույց տամ, որ սա երեխաների անձնական տվյալների հետ է կապված եւ կարող է հետագայում հաշվի առնելով համացանցի առանձնահատկությունը դառնալ բուլինգի առարկա եւ այլն եւ այլն եւ այլն։ Հետևաբար մենք ունենք առցանց հարթակում մի շատ կարևոր սկզբունք ու պայման, որի ապահովման պարագայում ըստ էության բոլոր հարցերը լուծված կլինեն։ Նախ պետք է ունենալ պետք է ընդհանրապես ապահովել անձնական տվյալների մշակման այն նույն սկզբունքները, որոնք որ գործում են նաև ֆիզիկական կյանքում, հաշվի առնելով համացանցի այս կամ այն հարթակի առանձնահատկությունները։ Եվ ըստ էության կարծում եմ այս դեպքում արդեն բոլոր հարցերը լուծված կլինեն եւ հնարավոր կլինի առցանց հարթակում խնդիրներին անդրադառնալ ճիշտ այնպես, ինչպես ֆիզիկական կյանքում։ Երևի փոքր նախորդ հարցին անդրադառնամ, որտեղ հողում արեցին ինձ վրա, երբ խոսքը գնում էր անձի կողմից իր մասին տեղեկություն ստանալու վերաբերյալ, սա եւ սահմանադրական նորմ է, ցանկացած մեկ իրավունք ունի իր անձնական տվյալների մշակման վերաբերյալ տեղեկություն ստանալ եւ արտացոլված է անձնական տվյալների պաշտպանության անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքում 15-րդ հոդվածում եւ e-citizen-ում, որի մասին նաեւ պարոն Քրմյանը նշեց, եւ e-citizen-ում արդեն հենց անձնական տվյալների պաշտպանության մասին էլեկտրոնային գործիք, որտեղ մարդիկ կարող են արդեն տեսնել, թե տվյալների բազայի փոխկապակցում իրականացրած անձինք, կազմակերպությունները կամ պետական մարմինները մարդու տվյալները ինչպես են ուզել, ինչ տվյալներ են ուզել եւ երբ են ուզել։ Մոտավորապես այսքան, ուրախ կլինեմ պատասխանել ձեր հարցերին, շնորհակալություն։ Շնորհակալություն, եւս մեկ անգամ փորձենք տեսնել մեր գործընկերները ոստիկանությունից հնարավորություն ունեն միանալու թե ոչ։ Արգա։ Այո, ոնց որ կարծես թե No, I think they have the technical problem, I guess. Ոչ չենք լսում, ցավոք չի լսվում։ Մենք ձեզ տեսնում ենք, բայց չենք լսում փորձեք ձեր միկրոֆոնը կարգաբերել։ Լավ, այդ բարակայում ավելի ուշ կփորձենք եւս մեկ անգամ։ Շնորհակալություն։ Անցնենք մեր հաջորդ բանախոսին։ The next speaker will be Shalva Shidze from UNDP. Please, Shalva, the floor is yours. Thank you, Agassi. So we can speak now, right? Yes, go ahead, please. Yes, thank you. Thank you, Agassi. Thank you, Jerome, and Hamazas for organizing this webinar.
Just to give you an overview of the UNDP electoral work, we have started our latest projects in October 2018 in preparation for the December pre-term elections. We are supporting the CEC in a number of areas that are related to the enhancement of the ICT capacity of the CEC, both in pre-election and post-election period. We were working on the establishment of the training and resource center. We were also working on the establishment of e-learning platform for the CEC. Obviously, you know, all of this work 2 months ago now has a different overview right now, and we started working with Mr. Mukuchan on a number of areas in sense of preparation for electoral work in COVID times, and it's becoming a different challenge and a different probably introduction of the new technologies, looking at the new technologies as well as IFES is doing, and we will continue this work. I mean, right now it's we want to finalize and go further into the directions in introduction of the technology and enhancement of technology that we have started back in 2018, but at the same time we are also thinking of what new can be done in a current situation within the framework of the electoral code, as well as what needs to be changed in the electoral code to reach the situation that we want to reach. However, it's too early probably right now, as we've heard also from Mr. Mukuchan of the CEC, that the situation is still under discussion. So we will continue working with the CEC on these areas. I will ask David Khachaturian, our colleague from UNDP, to discuss the technical details of the support that we have provided to the CEC. Thank you. David, please. Thank you, Shalva. I will continue in Armenian. Հարգելի մասնակիցներ, շնորհակալություն։ Ես ներկայացնում եմ Հայաստանում ընտրական գործընթացների աջակցություն մազացած ծրագիրը եւ մասնավորապես համակարգում եմ ծրագրի ՏՏ գործընթացները։ Ցանկանում եմ նշել, որ մեր համագործակցությունը ԿԸՀ-ի հետ բավականին արդյունավետ է ընթանում։ Մենք սկսել ենք աշխատանքները ԿԸՀ-ի հետ դեռևս արտահերտ ընտրություններից առաջ 2018 թվականին, որի ընթացքում համատեղ աշխատանքի արդյունքում կարողացել ենք ապահովել բոլոր այն անհրաժեշտ տեխնիկական միջոցները, որոնք անհրաժեշտ էին ընտրության ժամանակ։ Դրա մեջ ներառնում են թե տեսաձայնագրման գործընթացը, թե նաև վավերացման սարքերի հետ կապված տեխնիկական աշխատանքները։ Հարկ է նշել, որ ավելի քան 360 վավերացման սարք է ձեռք բերվել ընտրությունից առաջ, որոնք որ կիրառվել են ընտրության ընթացքում, ինչպես նաև աշխատանքները տեխնիկական սարքերի սպասարկման մասով չեն կանգնել անգամ ընտրություններից հետո, մասնավորապես 2019 թվականին ԿԸՀ-ն իրականացրել է այդ սարքերի զննման գործընթաց, որի ընթացքում որոշակի խնդիրներ եւ թերություններ են արձանագրվել։ Ծրագիրը այդ թերությունները պատշաճ կերպով ներկայացրել է այդ վավերացման սարքերը արտադրող կազմակերպությանը, որն էլ իր հերթին իր մասնագետների էքսպերտների միջոցով 2019 թվականի վերջին ապահովել է բոլոր այդ տեխնիկական սարքերի թերությունների շտկումը, ինչպես նաև բավականին հետաքրքիր գործընթաց է իրականացվել, փոխվել է այդ սարքերում արկա փոքր մարտկոցները, որոնք որ երկարացնում են սարքերի հետագա շահագործման ժամկետները։ Ամբողջ 4000 սարքերի այդ մարտկոցները փոխվել են։ Բացի դրանից այս աշխատանքները տեխնիկական սարքերի մասով չեն ավարտվում, ԿԸՀ-ի հետ համատեղ մշակվել է առցանց ծրագիր, որը որ բոլորովին վերջերս է ներդրվել։ Այդ ծրագիրը հնարավորություն է ընձեռնում ամբողջությամբ առցանց եւ կենտրոնացված ռեժիմով
հաշվառել եւ կանոնակարգել տեխնիկական սարքերի թե նախապատրաստման գործընթացները կենտրոնական պահեստում եւ թե նաեւ ընտրատեղամասերում եւ ընտրատարածքներում։ Ավելին, այս ծրագրի միջոցով հնարավորություն է ընձեռվում առցանց կերպով գրանցել այդ տեխնիկական սարքերը շահագործող օպերատորների վերաբերյալ տվյալները։ Այս համակարգը կապված է EKG-ի հետ, որը որ բացառում է սխալ կամ թերի տվյալների լրացումը, եւ կցանկանայի նշել, որ բավականին արդյունավետ է եղել այդ աշխատանքը, քանի որ մեր տեղական ՏՏ արտադրող կազմակերպությունն է մշակել ծրագրային փաթեթը, ինչը ինստիտուցիոնալ առումով բավականին լավ ձեռքբերում է, քանի որ մասնագիտական մասը գտնվում է Հայաստանի Հանրապետությունում եւ ավելի կայուն է հետագա սպասարկման տեսանկյունից։ Մյուս աշխատանքները, որը որ ծրագիրը համատեղ աշխատում է ԿԸՀ-ի հետ, ԿԸՀ-ի մասնագետների հետ համատեղ տվյալների կենտրոնի կարիքների գնահատում է իրականացվել, որի ընթացքում հայտնաբերված խնդիրների հիման վրա մշակվել է որոշակի տեսլական ռազմավարություն, ձեռք է բերվել տեխնիկական միջոցներ, վերազինվել է տվյալների կենտրոնը, ապահովել է ավելի անվտանգ միջավայր տվյալների կենտրոնի, ինչպես նաև բարելավել է էլեկտրասնուցման այդ միջոցները տվյալների կենտրոնի։ Ինչպես պարոն Մուկուչյանը նշեց, անցած տարի գործարկվել է ընտրատեղամասերի հանձնաժողովի անդամների թեկնածուների գրանցման, առցանց գրանցման հարթակը, նախկինում կուսակցությունները այդ ցուցակները ԿՀ ներկայացնում էին Excel ֆայլերի միջոցով, որտեղ որ լինում էին թերություններ, որը որ բավականին բարդություններ էր առաջացնում հետագա այդ տվյալների մշակման առումով, ԿՀ-ի կողմից էքսպերտային կարծիքների եւ առաջարկությունների հիման վրա այդ համակարգը մշակվել է, որը հնարավորություն է տվել ավելի քան 12000 անց գրանցել մինչև այդ վերապատրաստումների գործընթացը, այսինքն ամբողջությամբ այդ գործընթացը իրականացվել է առցանց ռեժիմով։ Մեր աշխատանքները շարունակվում են, ներկայումս մենք բարելավում ենք համատեղ նորից ԿՀ-ի հետ աշխատանքում փորձում ենք բարելավել ԿՀ-ի վեբկայքի տեխնիկական հնարավորությունները, ինչպես նաև աշխատում ենք այդ վավերացման սարքերի ծրագրային ապահովման հետագա զարգացման ուղղությամբ, որը որ նորից առկա են որոշակի խնդիրներ, այդ խնդիրներն ենք փորձում շտկել, ինչպես նաև կենտրոնական մոդուլը այդ ամբողջ համակարգի փորձում ենք բարելավել եւ փորձում ենք արդեն ինտեգրել ԿՀ-ի առկա տեղեկատվական համակարգերի հետ, որը որ էլ համոզված եմ կբարձրացնի թե արդյունավետությունը եւ թե հետագայում ՏՏ տեխնոլոգիաների եւ թվային գործիքների կիրառումը ընտրական գործընթացներում։ Շնորհակալություն ուշադրության համար։ Աղասի ոնց որ միացրած չի միկրոֆոնը։ Շնորհակալություն պարոն Խաչատրյան, եւս մեկ անգամ փորձ կատարենք միանալու մեր գործընկերների ոստիկանությունից։ Ինչ որ ոչ ժամանակ առ ժամանակ ֆոնային խշշոց է գալիս, բայց ձեր ձայնը չի լսվում։ Լավ, քանի դեռ տեխնիկական խնդիրներ
Տիկին Աֆրիկյան, լսում եք դες։ Այո, լսում եք իմ ձայնը։ Այո։ Շնորհակալություն հարթակը տրամադրելու համար, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր գործընկերներին եւ միջազգային եւ տեղային, բավականին շատ տեղեկատվություն ստացանք եւ բավականին արդյունավետ քննարկում էր, որովհետեւ բոլոր գործընթացների մասին եւ միջազգային եւ տեղային համապարփակ տեղեկատվություն ստացան եւ մեր փորձագիտական գործընկերները եւ պետական հատվածի եւ ինչպես տեսնում եմ մասնակիցների ցանկում ունենք քաղաքասարակության ներկայացուցիչների։ Ես ներկայացնում եմ վարչապետի աշխատակազմում ընթացող բաց կառավարման գործընկերություն նախաձեռնությունը եւ պատրաստել եմ պրեզենտացիա իհարկե անգլերեն լեզվով, բայց կխոսեմ հայերեն։ Թույլ տվեք կիսվել ձեզ հետ։ Ուրեմն բաց կառավարման գործընկերություն եզրույթը դա հասարակական ուղղվածությամբ քաղաքականություն է, հիմնված թափանցիկության, տեղեկատվության մատչելիության, քաղաքացիների արդյունավետ մասնակցության եւ նորարարական տեխնոլոգիաների կիրառման վրա, որոնք կնպաստեն պետության գործառնական գործընթացների բարելավմանը, այսինքն պետական կառավարման համակարգի բարեփոխմանը հենց մասնակցայնության եւ որոշումների կայացման հարցում։ Այս նախաձեռնությունը շատ յուրահատուկ նախաձեռնություն է, քանի որ այն մեկնարկել է 8 կառավարությունների կողմից, հիմնադիր կառավարությունների կողմից 11 թվականին եւ Հայաստանը առաջին երկրներից էր, որ միացավ այս նախաձեռնությանը։ Ուրեմն հիմա նախաձեռնության կազմում կան 80 երկրների կառավարություններ, 61 եւ ավելի տեղային իշխանություններ եւ խորհրդարաններ։ Ինչպես է գործարկվում բաց կառավարման գործընկերության այդ մեխանիզմը, այսինքն ինչ ֆորմուլա կա հաջողության հասնելու համար։ Կառավարությունները քաղաքասարակության ներկայացուցիչների, կառավարման համակարգի ներկայացուցիչների եւ ուղիղ քաղաքացիների հետ, այսինքն արդեն ունենք այդ տեխնոլոգիան ուղիղ քաղաքացիներին հասանելի լինելու համար, համատեղ ձևավորում է գործողությունների ծրագիր, երկամյա գործողությունների ծրագիր։ Եվ կառավարությունը պարտավորվում է իրականացնել այդ գործողությունների ծրագիրը իր մասով որպես մասնակից այս գործընկերության, իսկ քաղաքասարակությունը եւ քաղաքացին փորձագետները պարբերական հանդիպումների եւ իրենց կողմից իրականացվող մշտադիտարկման միջոցով վերահսկել այդ գործընթացը, որքանով է գործընկեր կառավարությունը պատշաճ կերպով իրականացնում համատեղ ձևավորած օրակարգը։ Համատեղ աշխատանքներ իրականացնելու համար ձևավորվում է հավասարության սկզբունքով աշխատանքային խումբ, պետական համակարգի պատասխանատու ներկայացուցիչների, քաղաքասարակության ներկայացուցիչների, նաև միջազգային մեր գործընկեր կազմակերպությունների հետ։ Այսինքն քաղաքասարակությունը, քաղաքացիները ուղղակիորեն այս գործիքի բաց կառավարման գործընկերություն նախաձեռնության գործիքի միջոցով կարողանում են ձևավորել օրակարգ կառավարության համար, որը կառավարությունը պարտավոր է իրականացնել։ Ինչ է տվել Հայաստանին այս տարիների ընթացքում այս գործընկերությունը։ Հենց այս գործընկերության շրջանակներում քաղաքացիների կողմից բարձրացվեց հանքարդյունաբերության ոլորտի թափանցիկության հարցը եւ այս ԲԿԳ գործողությունների ծրագրի շրջանակներում կառավարությունը ստանձնեց պարտավորություն իրականացնել այդ նախապայմանները անդամակցելու արդյունանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությանը EIT-ին։ Հենց այս գործընկերության շրջանակներում էր, որ քաղաքասարակությունը իր դժգոհությունը եւ մտահոգությունը հայտնեց, որ մասնակից չի լինում իրավական ակտերի նախագծերի քննարկմանը եւ մեր արտադրության նախարարության գործընկերների հետ մեկտեղ այն ժամանակ պարոն Քրմանյանն էր փոխնախարար աշխատեցինք e-draft պորտալի մեկնարկման շուրջ այն ժամանակ հենց այս հարթակի շրջանակներում բարձրաձայնեց, որ պետական բյուջեի վերաբերյալ բավականաչափ տեղեկատվությունը անհասանելի է եւ այն պետք է ընթերնելի ձևով հասանելի դարձնել հետազոտողներին, լրագրողներին եւ վերափոխվեց ինտերակտիվ բյուջեն,
գնումների բողոքագրման պորտալը եւ անմասն չմնաց համայնքային խնդիրները, այսինքն բարձրացվեց, որ պետք է համայնքային ավականուն նիստերը on-line հեռարձակվեն եւ հնարավորություն ունենան հետադարձ կապի քաղաքացիները կարողանան բարձրացնել։ Միանշանակ տեսնում ենք, որ նախորդ կառավարության օրոք են սրանք մեկնարկել, թվում էր, թե պետք է բավականին բարելավել այդ մթնոլորտը եւ համագործակցությունը քաղաքացիների հետ, բայց այնուամենայնիվ այս գործիքները չէին կարող հասանելի դառնալ հանրությանը, կային մի շարք խնդիրներ։ Նախ իրազեկվածության մակարդակի բարձրացումն էր դա, երկրորդը բավականին հմտությունների պակասներ հանրության մոտ եւ միանշանակ դա վստահության պակասներ, որ այնուամենայնիվ մենք ունեինք այն քաղաքասարակության գործընկերներ, ում հետ աշխատում էինք եւ ինչի մա աշխատում ենք, շարունակում ենք աշխատել, բայց քաղաքացիների մոտ այդ անվստահության պակասը խանգարում էր, որպեսզի կիրառվեին եւ տեղին հասվեին այս գործիքները։ Ինչ տեղի ունեցավ այս նոր կառավարության օրոք եւ հատկապես հեղափոխության շրջանակներում։ 18 թվականին ԲԿԳ-ն ավելի հասցեական էր, հաշվի առնելով հեղափոխությամբ առաջացած հանրային ակնկալիքները կառավարությունից, որ վերացնել անհավասարությունը, կոռուպցիան, վերադարձնել պետության կողմից խլված գույքային եւ ֆինանսական միջոցները եւ ինչով էր այս գործիքը հասցեական, որ նոր կառավարությունը, չնայած այն անցումային էր, որդեգրել էր հաշվետու թափանցիկ մասնակցային սկզբունքների գործարկումը գործունեության շրջանակներում։ Եվ ասեմ, որ բավականին խնդիրներ կային, դա հուլիս ամիսներ, երբ սկսեցինք հավաքագրել քաղաքացիներից առաջարկություններ, ասեմ, որ առաջարկությունները հավաքագրել են եւ պետական կառավարման համակարգից, եւ քաղաքացիներից, եւ քաղաքասարակության ներկայացուցիչներից, եւ մեր գործընկեր միջազգային կազմակերպություններից։ Բավականին բարդ էր այդ նոր կառավարության համար հասկանալ, որ ոլորտներն են առաջնահերթ, քանի որ չկար կառավարության ռազմավարության ծրագիր, փաստաթղթեր, հստակ ուղղություններ, բայց այնուամենայնիվ կառավարությունը որդեգրել էր բարեփոխումների օրակարգ։ Ինչ գործիքներ կիրառվեցին առաջարկությունները հավաքագրելու համար։ Նախ դրանք պետական համակարգում գործող գործիքներն էին, որը շրջանառվեցին պետական համակարգի ուրեմն ներկայացուցիչների համար, մալբրի համակարգներ, crowdsourcing գործիքներ, որի միջոցով ոչ միայն պետական մարմինը կարողանում էր իր համար այդ պահին կարևոր առաջարկություն ներկայացնել այս գործընթացում ներառելու համար, այլ նաև միջին եւ ներքին օղակներում աշխատող պետական համակարգի աշխատակիցները, ովքեր կարող են ավելի խորքային խնդիրներ տեսնել, հնարավորություն ունենային հասցեական ներկայացնել այդ խնդիրները։ Կայացան 10 մարզային դեմ առ դեմ հանդիպումներ, օգտագործվեց crowdsourcing գործիքը, ինչպես նշեցի, եւ նաեւ town hall գործիքները, մեխանիզմները հավաքագրելու առաջարկություններ։ Հավաքագրվեց 95 առաջարկություն, այդ բոլոր շահագրգիռ կողմերի մասնակցությամբ, բայց համատեղ աշխատանքային խումբը, ինչպես նշեցի, քաղաքասարակությունից եւ պետական համակարգի մարմիններից համատեղ կոնսենսուսային ուրեմն համաձայնության միջոցով ընտրվեց 11 հանձնառություն։ Այս 11 հանձնառություններից 6-ը դա քաղաքացիների առաջարկություններն են։ Նաև ինչով էր այս գործողությունների ծրագիրը, որը նախատեսված է 18-ից 20 թվականների համար կարևոր, որ նախկինում կառավարությունը երբեք չէր ստանձնում հանձնառություններ, որոնք կենթադրեին օրենսդրական փոփոխություններ կամ նախաձեռնություններ, բայց այս կառավարության դեպքում քաղաքացիները եւ քաղաքասարակությունը ազատ էր ներկայացնելու այդ ամբիցիոզ, այսպես ասած, ամբիցիոզ առաջարկները,
Հաջողության իհարկե կառավարությունը միայնակ չի հասել, մենք ունենք հավատարիմ քաղաքասարակության մեր գործընկերներ եւ միջազգային կազմակերպություններ, շատ ռազմավարական սերտ համագործակցում ենք ԱՄՆ-ի հետ, ՄԱԶԾ գրասենյակի հետ, Համաշխարհային բանկի, ԵՄ գրասենյակի հետ իրականացնելու համար այդ բարեփոխումները։ Ինչ նոր, ինչպես նշեցի, բարեփոխիչ հանձնառություններ ստանձնեց կառավարությունը այդ համատեղ համագործակցությունից, դա մեր աստեղային ուրեմն հանձնառություններից է իրական սեփականատերերի գործընթացը։ Շատերը երևի գիտեն, որ ԱՃԹՆ EITI շրջանակներում մեկնարկել է մետաղական հանքերի իրական սեփականատերերի բացահայտման գործընթացը, բայց մեր գործընկերները քաղաքասարակությունից կարևորեցին, որ այդ ուրեմն իրական սեփականատիրոջ բացահայտումը լինի բոլոր ոլորտների համար։ Իհարկե սա բավականին բարդ գործընթաց է, որտեղ այս ոլորտում հաջողած կառավարությունները անգամ չեն կարողանում ապահովել այդ տվյալները, data-ն, որը իրապես կնպաստի բացահայտմանը, կոռուպցիայի կանխարգելմանը եւ փողերի լվացմանը։ Սրա շարքում, ինչպես նշեցի, մեր քաղաքասարակության քաղաքացիների առաջարկությամբ մշակվում է մեխանիզմ, որով պետական բյուջեից տրվում են դրամաշնորհներ իրավաբանական անձանց եւ հիմա համատեղ քաղաքասարակության հետ համատեղ մշակվում է այդ մեխանիզմը, ինչպես թափանցիկ եւ իրոք հասցեական դարձնել այդ ուրեմն դրամաշնորհների տրամադրումը։ Այստեղ իհարկե նախկին գործողությունների ծրագրից ունեինք հայտարարատու անձանց ռեեստրի բաց տվյալների հասանելիությամբ ռեեստրի գործարկումը, ինչ պատճառներով դա տեղափոխվում էր գործողությունների ծրագրից ծրագիր, այս անգամ նաև առաջարկ եղավ ընդլայնել դրա շրջանակը, որին կառավարությունը ընդառաջ գնաց։ Հիմա մի փոքր խնդիրներ ունենք սա իրականացնելու հետ կապված, որովհետև պատասխանատու մարմին, եթե նախկինում էթիկայի հանձնաժողովներ, պաշտպանության պաշտոնատար անձանց, հիմա դա կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովն է։ Ստանձնել ենք միասնական ստանդարտի վերել ուրեմն համայնքային կայքերը, որտեղ նաև պետական ծառայությունները հասանելի կլինեն մեր համայնքային բնակչությանը եւ կարիք չի լինի օրինակ որևէ ծառայության համար հասնել մայրաքաղաք կամ համայնքապետարան։ Շատ բավականին հետաքրքիր հանձնառություններ առաջին անգամ բնապահպանական ուղղվածությամբ դա ջրային ռեսուրսների միասնական ուրեմն տվյալների կադաստրային տվյալների հանձնառություններ ունենք քաղաքացիների հետադարձ կապի պետական ծառայությունների մասով հետադարձ կապի որակի բարձրացման ուղղված բարելավման ուղղված հանձնառություն եւ հանրագրերի հանձնառությունը, որը նույնպես հանդիսանում էր մեր այս երկամյա գործողությունների ծրագրի հանձնառություններից մեկը։ Դրա մասին խոսեց պարոն Քրմյանը, եկենք մեր գործընկերները խոսեցին այդ հանրային ծառայությունների մասով։ Իհարկե, ինչպես նշեցի, բարեփոխումների օրակարգը հնարավոր չէ առանց օրենսդրական բարեփոխումների եւ դրա համար շատ կարեւոր է, բավականին կարեւոր է պարլամենտի ընդգրկումը այս process-ին մենք իհարկե նախքան համաճարակը հանդիպումներ ունեցանք մեր խորհրդարանի գործընկերների հետ, քննարկեցինք այն եզրերը, որտեղ խորհրդարանը կարող է ընդգրկվել եւ իրականացնել այդ բարեփոխումների ծրագիրը խորհրդարանի շրջանակներում դառնալ քաղաքացիական կենտրոն եւ քաղաքացիներին մասնակից դարձնել օրենսդրական բարեփոխումների այդ գործընթացին կարծես թե այս տարի կկարողանանք այդ բաց խորհրդարան գործընթացը մեկնարկել դրան զուգահեռ նաև աշխատանքներ են տարվում մեկնարկելու տեղային ԲԿԳ-ն, այսինքն բաց կառավարումը, սա շատ կարևոր եւ շատ դժվարին process է, քանի որ
այս համագործակցության բաց կառավարման համագործակցության մշակույթը տանել տեղային մակարդակ բավականին բարդ գործընթաց է, որովհետև գիտենք, որ տարբեր համայնքներ ունեն տարբեր խնդիրներ, տարբեր ընկալումներ, հետևաբար ժողովրդավարական մեխանիզմները անհամաչափ են զարգանում տարբեր համայնքներում, ուստի դժվար է վերհանել ընդհանրական խնդիրներ, հուսով եմ կկարողանանք սրա շրջանակներում պիլոտային տարբերակով ընտրել 3 խոշոր քաղաքներ, Գյումրի, Վանաձոր, Երևան եւ փորձել այս մեխանիզմը ներառել այնտեղ։ Այս ուղղությամբ մենք աշխատում ենք Եվրոպայի խորհրդի գրասենյակի հետ եւ ՄԱԶԾ գրասենյակի հետ, տեղային ԲԿԿ կոնցեպտի շրջանակներում, հաջորդ շաբաթ թերևս կունենանք ինչ-որ հստակություն այս մասով, որպեսզի ժամանակը երկար չսպառեմ, ասելիքները շատ են, անդրադառնամ թերևս գլոբալ առումով, այսինքն բաց կառավարման գործընկերություն նախաձեռնությունը, ինչ է ձեռնարկել այս համաճարակի շրջանակներում, ինչպես է կարողանում օգնել ուրեմն կառավարություններին, ասեմ, որ արդեն իսկ ապրիլին մեկնարկել է Open Response and Open Recovery գործիքը, ապահովելու ԲԿԳ սկզբունքները համաճարակի ընթացքում գործնական արձագանք ներկայացնելու համար։ Այս գործիքը հիմնված է 10 տարիների փորձի վրա եւ այսօր արդեն օգտվում են այս գործիքից մոտ 78 կառավարություն, այն լայն տարածում է գտել էլեկտրոնային գործիքների հարթակում, միջազգային մակարդակով եմ ասում, եւ կարողացել է ներգրավել մոտ 26 միլիոն օգտվող։ Մյուսը դա open space-ն է, որը ունի համայնքային ուղղվածություն, այն բաց քննարկման տիրույթ է, որտեղ միավորվում են կառավարությունները եւ մասնավոր հատվածը։ Սրա շուրջ հավաքագրվել են մոտ 200 առաջարկություն ուղղված համաճարակի հետևանքով առաջացած խնդիրների հաղթահարմանը, որոնք հասանելի են մյուս շահառու երկրներին եւ մասնակիցներին։ Այժմ գլոբալ նախաձեռնությունը աշխատում է One Stop Shop Guide պրոյեկտի վրա, որը կառավարություններին ներկայացնել է կորոնավիրուսի հաղթահարման կամ դրա հետևանքով առաջացած խնդիրների լավագույն օրինակները մյուս կառավարությունների կողմից, սա բավականին հետաքրքիր եւ արդյունավետ process է, որովհետեւ տեղեկատվության հասանելիությունը շատ կարևոր է այս process-ում եւ ճիշտ թիրախային ուրեմն գործիքակազմի օգտագործումը, սրա հետ մեկտեղ այս գլոբալ նախաձեռնությունը տարիների ընթացքում աշխատել է տարբեր ռազմավարական ուղղվածությունների վրա, դա open data-ն է, բաց գնումներն են, իրավունքների վերաբերյալ տեղեկատվությունն է, քաղաքասարակության այդ բաներն են, չենելներն են եւ հիմա աշխատում է, որ համաճարակի հետևանքով ստեղծված խնդիրները կարողանա նաեւ այդ ռազմավարական ոլորտներում ընդգրկել։ Առհասարակ այսօր խոսվեց էլեկտրոնային գործիքների մասին, խոսվեցին կառավարության ջանքերի մասին, հավատացեք այս տարիների ընթացքում այս գործընկերության շրջանակներում բավականին գործիքներ ենք ներդրել, բավականին գաղափարներ են ներդրվել, թվում էր թե Հայաստանը պետք է հպարտանա այդ գործիքներով, բայց այստեղ ամենամեծ եւ կարեւոր խոչընդոտը, որ հանդիպել ենք, դա այդ գործիքները հասցեատիրոջը չհասնելն է, այսինքն այստեղ շատ կարևոր է այս գործընթացները, որ կառավարությունը վարում է, ուղղակիորեն պետք է նպաստեն եւ շոշափելիորեն ազդեն հասարակ քաղաքացու առօրյա կյանքի վրա, ինպաստ դրա են։ Բայց գլոբալ առումով կառավարության գործունեության բուն պատվիրատուն քաղաքացին է եւ շատ կարեւոր է կերտել, ունենալ գիտակից քաղաքացի, բայց այդ գիտակից քաղաքացու ձևավորման հարցում կառավարությունը նույնպես կրում է պատասխանատվություն։
Իհարկե, այս համագործակցության ամենակարևոր եւ թիրախային նախապայմանը դա արդյունք ունենալն է, իսկ արդյունքը միայն եւ միայն կարող է ձևավորվել փոխադարձ վստահության վրա եւ ամենակարևորը այստեղ կառավարությունը պետք է վայելի այդ վստահությունը։ Միակ գրավականը էլեկտրոնային ժողովրդավարական գործիքների հասցնելու դա վստահությունն է եւ գիտակից քաղաքացին։ Շնորհակալություն այսքանը։ Շնորհակալություն Տիկին Աֆրիկյան, իմիջիայլոց դուք մի հատ հարց ունեք Q&A բաժնում, խնդրում եմ դրան անդրադառնալ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Կատարենք փորձ համար, չգիտեմ, որերորդ, 5-րդ ոստիկանությանը միանալու։ Մի հատ փորձենք նորից, լսում եք մեզ։ Լսում ենք, այո։ Այդպես։ Ներողություն եմ խնդրում, մեզ մոտ տեխնիկական խնդիր է։ Մի րոպե, խնդրում եմ Տիկին Աֆրիկյան ուղղակի ձեր screen share-ին դադարեցրեք, եթե ներողություն։ Վերջ։ Խնդրեմ։ Շնորհակալություն նախաձեռնության հեղինակներին եւ ներողություն եմ խնդրում, մեզ մոտ տեխնիկական խնդիր էր, փորձեցինք հեռախոսով լուծել հեռախոսի միջոցով։ Ես կփորձեմ կարճ հնարավորինս ներկայացնել մեր մասը, որովհետև տեսա, որ ծրագրից բավական շեղվել ենք ու ժամանակն էլ անցել է։ Ըստ էության մեր նախորդ բանախոսները, հատկապես պարոն Մուկուչյանը ներկայացրեց էլեկտրոնային հարթակներում ծառայություններ մատուցելու, այդ թվում նաև ընտրական գործընթացի շրջանակներում ծառայություններ մատուցելը բավականին մանրամասն։ Ես մի փոքր ներկայացնեմ այս պահին նույնականացման քարտերի հնարավորությունների վերաբերյալ։ Ասեմ, որ մեր գործող օրենսդրությամբ նույնականացման քարտերը նախատեսված են միայն Հայաստանի Հանրապետության տարածքում օգտագործելու համար եւ դրանով պայմանավորված, որոշ չափով նաեւ դրանով պայմանավորված միայն Հայաստանի տարածքում գտնվող քաղաքացին է ներկապահին կարողանում ձեռք բերի նույնականացման քարտ։ Իհարկե այս ուղղությամբ որոշակի աշխատանքներ տանում ենք եւ օտարերկրապետություններում գտնվող դիվանագիտական հյուպատոսական ներկայացուցչություններին փորձելու ենք առաջիկայում ապահովել նույնականացման քարտեր նկարելու եւ քաղաքացիներին տրամադրելու հնարավորությամբ, սակայն դա դեռ առաջիկայում է արվելու, վաղ է այս մասին շատ շուտ է դեռ խոսելը։ Ասեմ, որ նույնականացման քարտեր տրամադրվում են 16 տարին լրանալու օրվանից կամավոր քաղաքացիներին։ Այս պահին տրամադրված է մոտավոր 1 միլիոն նույնականացման քարտ, մի փոքր ավել, որոնք բավեր են։ ID ստանալու համար, ինչպես ասեցի, քաղաքացին պետք է գտնվի Հայաստանում։ Այս նույնականացման քարտեր տրամադրելով, անձանց նույնացնելու եւ այդ շրջանակներում էլեկտրոնային հարթակներում ծառայություններ մատուցելու համար ներկապային ոստիկանության անձնագրային ոստիկանության կողմից ձեռնարկվում են միջոցառումներ, հանրային ծառայության համարանիշը եւ պետական ռեգիստրից հաշվառման վերաբերյալ տեղեկանքների տրամադրումը էլեկտրոնային հարթակներում էլեկտրոնային հարթակի միջոցով իրականացնելու համար։ Աշխատանքները արդեն սկսվել են, առաջիկայում կարծում ենք մոտ ապագայում արդեն կկարողանանք նշված ծառայությունները էլեկտրոնային հարթակով իրականացնել, այսինքն անձինք մուտք կգործեն համապատասխան հարթակ, իրենց տվյալները կլրացնեն եւ հանրային ծառայության համարանիշը կամ պահանջվող տեղեկանքը կստանան իրենց նույնականացման քարտի e-citizen մեյլի, պաշտոնական մեյլին հաղորդագրության տեսքով։ Տրամադրել է մատուցվել է մոտ 100,000 ծառայություն յուրաքանչյուրի։ Այս դեպքում եւ ծառայությունների մատուցման որակը կբարելավի, քանի որ քաղաքացիները տանը նստած կամ իրենց հարմար վայրում փոստով կուղարկեն եւ կստանան, չեն այցելի անձնագրային ծառայություններ։ Բացի այդ, կարող են օգտագործել, ունենալ իրենց պաշտոնական մեյլերում եւ օգտագործել ցանկացած պահի։
Մեր մասով կարծում եմ այսքանը, առաջիկայում նախատեսում ենք նաև կենսաչափական տվյալների նույնականացման քարտերի միջոցով նաև այլ ծառայությունների մատուցում, ընդհանուր մինչև քաղաքացիության վերաբերյալ տեղեկատվության տրամադրում կամ օտարերկրյա քաղաքացիների կողմից նաև կացություն ստանալու դիմումները էլեկտրոնային ձևով ստանալու, ընդ որում առաջիկայում նախատեսում ենք նաև օտարերկրացիներին եւ Հայաստանում քաղաքացիություն չունեցող անձանց փաստաթղթեր, դա միտված է նաև նրան, որ կարողանում են նշված կատեգորիայի անձինք Հայաստանում որոշակի ժամանակահատված բնակվելու արդյունքում ընտրական օրենսգրքով իրավունք են ստանում մասնակցել ընտրություններին եւ եթե առաջիկայում ներդրվի նույնականացման քարտերով ընտրությունների հնարավոր տարբերակ, այս դեպքում նշված կոնտինգենտը եւս կկարողանա ընտրական գործընթացներին մասնակցել նույնականացման քարտի իր նույնականացման քարտը կիրառելու, օգտագործելու հնարավորություն ստանալ։ Կարծում եմ մեր մասով այսքանը, եթե լրացուցիչ հարցեր ունենք, պատրաստ եմ պատասխանելու։ Շնորհակալություն։ Եթե թույլ կտաք, ես շատ արագ երկու նախադասություն ընդհանրապես Այո։ Մեր ոստիկանության մեր գործընկերներին ուղղեմ, նախ նաև ողջունում եմ Սանասյանն ու շատ տարիներ առաջ մենք իր հետ աշխատել ենք ընտրողների ցուցակների բարելավման ուղղությամբ։ 1 միլիոն ասացիք, որ իդենտիֆիկացիա նույնականացման քարտեր կան։ Մի փոքր ավել, այո։ Դա գործող քարտեր։ Վավեր քարտերն են դրանք, այս պահին գործող վավեր քարտերն են։ Ես հենց միայն բացառապես դրա հետ կապված երկու հարց ունեմ, եթե ձեր ձեռքի տակ կան տվյալներ, թե դրանց վավերականության ժամկետը սպառվելու միտումներ կա, այսինքն թարմած այդ թիվը նվազելու թե ավելանալու միտում ունի, եւ երկրորդը կապված արդեն ներողություն Հարցը չհասկացանք, կներեք, նորից կկրկնեք։ Հարցը հետեւյալն է, որոշակի ժամկետով է տրվում։ Չէ՞ այդ քարտը։ 10 տարի վավերականության ժամկետով, այո։ Ձեր փորձը ինչպիսին է, տվյալները ինչպիսին է, այսինքն մարդը ովքեր ունեն այդ քարտը, երբ որ ժամկետը լրանում է, պարտադիր կերպով կամ ավելի հաճախ թարմացնում են, թե արդյոք նվազելու միտում կա, թե ավելանալու միտում կա այդ քարտերը ստանալու հետ կապված, կարողացա ձևակերպել հարցս։ Ես պատասխանեմ, պարոն Սանասարյանը կլրացնի, նայեք, քանի որ հիմա հանրային ծառայություններ բավականին ID նույնականացման քարտերով բավականաչափ մեծացել է նույնականացման քարտերի պահանջը, օրինակ հաշվապահները առանց նույնականացման քարտի փոխանցում չեն կարողանում անել։ Դրանով պայմանավորված քանակի իջնելու միտումը ավելի ցածր է, ավելի շատ թիվը կավելանա, հետագայում երբ որ սկսենք նույնականացման քարտերի կիրառմամբ նաև թեկուզ մեր ասած հանրային ծառայության համարանիշի տրամադրում կամ ռեգիստրի տեղեկանքների տրամադրում, ինչը որ քաղաքացիների կյանքը ավելի կհեշտացնի, բնականաբար միտումը ավելի շատ քանակը ավելի շատ ձեռք կբերի, որպեսզի հեշտությամբ կարողանան ցանկացած փաստաթուղթ առանց վարչական մարմիններ այցելելու ստանան քաղաքացիները։ Այս պահին նվազման միտում չունենք, բայց աճը շատ մեծ չի, դա էլ ասենք, որովհետև պայմանավորված է զուգահեռ նաև քանի որ տրամադրվում են հին նմուշի անձնագրեր, դրանով պայմանավորված թիվը շատ չի բարձրանում, որտեղ մարդիկ ցանկանում են հին նմուշի անձնագրեր որոշակի խավը դրանից ստանան։ Եվ գումարած դրան նույնականացման քարտերը տրամադրվում է 2012 թվականի հունիսից եւ դրանց գործածության ժամկետը դեռևս չի ավարտվել։ 2 տարի, այո, դեռ 2 տարի ունենք հետո։ Իսկ երկրորդ հարցը 2 տարի ունենք։ Այո, շնորհակալություն։ Երկրորդ հարցս էլ կապված է այն հաշվարկի հետ, թե որքան ֆինանսական ռեսուրս կնախատեսի եւ որքան ժամանակ պետք կլինի, որպեսզի Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները քիչ թե շատ ունենան նման քարտ, որովհետև հիմա կամավոր հիմքով է դա իրականացում ըստ էության, բայց եթե պարտադիր քարտավորում լինի,
կա նմանատիպ հաշվարկ, թե ինչ միջոցներ կպահանջի։ Ճիշտն ասած, նախատեսված կա մրցույթ ոչ միայն նույնականացման քարտերի, նաև կենսաչափական անձնագրերի հետ կապված, որ մրցույթը ընթացքի մեջ է դեռ, նախավորակավորման փուլն անցել է, դրա հետ կապված, քանի որ նաև անհրաժեշտ են լինելու լրացուցիչ տեխնիկական միջոցներ, հաշվարկ այդպիսին մենք չենք կարողացել անել, որովհետև դա պետք է անի, այսինքն մրցույթը շահող կազմակերպությունը, ինչպիսի տեխնիկա է ներկրվելու, ինչքան նույնականացման քարտ եւ անձնագիր կենսաչափական տվյալներով պետք է տրամադրվի մոտավորապես հաշվարկով, նոր իրենք կարողանան այդ հաշվարկ տանեն գումարի հետ կապված։ Ըստ էության այս պահին քանակի եւ խնդիր տենց չունենք, եթե ազգաբնակչությունը ցանկանա ձեռք բերել, մենք կարողանանք ապահովել։ Ուղղակի քանի որ այստեղ կամավորության սկզբունքն է եւ նաեւ մի բան եմ ուզում նշել, Սահմանադրական դատարանի որոշում կա, որով կրոնական համոզմունքներ ունեցող անձին հրաժարվել էին ձեռք բերել նույնականացման քարտեր եւ Սահմանադրական մարդու իրավունքների պաշտպանը Սահմանադրական դատարան հայց էր ներկայացրել, դրա հիման վրա Սահմանադրական դատարանի որոշմամբ պետությունը պարտավորվել էր նշված կատեգորիայի անձանց չպարտավորեցնել ձեռք բերել բիոմետրիկ փաստաթղթեր, այլ այլընտրանք մտածել։ Այսինքն իրականում մենք նաև այստեղ խնդիր ունենք այդ սահմանադրության որոշման հետ կապված, քանի որ այդ կրոնական որոշակի համոզմունքներ ունեցող անձինք իրենք չեն ցանկանում ձեռք բերել նույնականացման քարտեր, անկախ նրանից այդ նույնականացման քարտը ինչքանով կհեշտացնի իր կյանքը, ինչքանով իրենք կօգնի, եւ մենք պարտադրելու այս պահին հնարավորություն չունենք նշված կատեգորիայի անձանց նույնականացման քարտ ձեռք բերելու։ Շնորհակալություն։ Այո։ Ես կարծում եմ, որ հիմա ճիշտ ժամանակն է, որ մենք քննարկման փուլը եւ աղասին խնդրեմ, որ ներկայացնի թե հարցերը ինչպես ենք ընդունում, մենք ամենասկզբից հանդիպման ունենք գրանցված մասնակիցներ, ովքեր հարցեր ունեն եւ աղասին գվարի հանդիպում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այս ընթացքում 23 հարցեր տրվել, որոնցից 21-ը արդեն պատասխանվել է։ Իմիջիայլոց բոլոր հարցերի մենք գրավոր տեսքով կուղարկենք մասնակիցներին եւ հիմա առաջարկում եմ, եթե ունեք հարցեր, ապա կարող եք ձեր բարձրացնել եւ վաղուց արդեն Դանիել Իոնիսյանը ձայներ խնդրել, այնպես որ այս պահին ես խոսքը փոխանցում եմ պարոն Իոնիսյանին, խնդրեմ։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, իրականում բավականին հետաքրքիր քննարկում էր այս վերջի 3 ժամը։ Ես մի քանի նկատառում կուզենամ ասել եւ այնուհետեւ անդրադառնամ նաեւ սահմանադրական կարգավորումների հարցին։ Նախ կապված Հայաստանում այս պահին քիչ թե շատ գործող լայն հանրության ներգրավման միակ հարթակի հետ, որտեղ ամեն դեպքում իդրախտ եւ մյուսները իրանք ավելի շատ մասնագիտական հանրության, ներգրավման հարթակներ են, դա active citizen-ն է, որը Երևանի քաղաքապետարանի նախաձեռնությունն է, որի մասին նաեւ խոսեց քաղաքապետարան ներկայացուցիչը, բայց ընդ որում բավականին հարմար է, ես այս ընթացքում նաեւ active citizen-ում գրանցվեցի եւ բավականին լավ էր նաեւ վերիֆիկացիայի հարցերը կազմակերպած, բայց իրականում խնդիրը նաև օրինակ active citizen-ի դրանումն է, որ մարդիկ դրանից համարյա տեղյակ չեն, այսինքն լայն հանրությունը, որը ենթադրաբար պետք է դրանով ներգրավվի, ոչ թե մենք դուք, չգիտեմ, այլ հանրության իրապես լայն շերտերը իրենք ըստ էության համարյա տեղյակ չեն եւ active citizen-ում երևանցիների նույնիսկ 0.1%-ը չի գրանցվել։ Եվ ըստ էության նաև կուզենամ անդրադառնալ կապված նման հարթակներում իդենտիֆիկացիայի հարցերին, որովհետև օրինակ
էլեկտրոնային ստորագրության կարգավորումը այդուհանդերձ բավականին բարդ է եւ այն հիմնականում օգտագործում են հաշվապահները, լայն հանրության կողմից այն չի օգտագործում եւ եթե մենք նման հարթակների ներգրավման համար ամեն դեպքում քաղաքացիներից ակնկալենք էլեկտրոնային ստորագրություն, դա բավականին դժվարացնում է։ Այդուհանդերձ, երբ որ մենք խոսում ենք ստորագրահավաքների մասին, որոնք ինչ-որ հետևանքներ են ենթադրում, ինչպիսին է, չգիտեմ, սահմանադրությամբ ամրագրված օրինակ օրենսդրական նախաձեռնության ստորագրահավաքի մեխանիզմը կամ հանրաքվեի ստորագրահավաքի մեխանիզմը, ապա մենք կարող ենք գնալ հետևյալ ճանապարհով, որ այլ անձի փոխարեն ստորագրություն տալը ըստ էության քրեականացվի եւ այդպես նաեւ ապահովի կանխարգելումը եւ հեշտացնենք մյուս ընթացակարգերը, ապահովենք նաեւ բացահայտելիությունը նման հանցագործությունների, օրինակ հեռախոսային, այսինքն հայաստանյան հեռախոսի համարին SMS ուղարկելու միջոցով, ինչպես կասենք active citizen-ում կամ ճանապարհային ոստիկանության ուրեմն հարթակում եւ այդպես ըստ էության ապահովել նաեւ բացահայտելիությունը այլ անձի փոխարեն գրանցվելու կամ այլ անձի փոխարեն ստորագրելու եւ ըստ էության մյուս ճանապարհները, բայց պարզեցնելով, այսինքն հեշտացնելով Եվ ես կուզենայի սրա մասին միջազգ բավականին հետաքրքիր քննարկում մենք ունեցանք նաև պարոն Մուկուչյանի հետ մի քանի օր առաջ, այնց շատ մտքեր փոխանակեցինք։ Ես կուզենայի անդրադառնալ սահմանադրական կարգավորման ենթակահարցերին, ինչպես գիտեք, սահմանադրական բարեփոխումների հանձնաժողով է ստեղծվել ամիսներ առաջ, որի անդամը նաև ես եմ եւ ըստ էության ժողովրդավարության հետ կապված հարցերի աշխատանքային խումբը եւ քննարկումները հիմնականում իմ վրա են եւ նաեւ այս առումով իմ համար եւս շատ կարեւոր էր այս քննարկումը, բայց սահմանադրական բարեփոխումների հետ կապված պետք է հաշվի առնել, որ դրանք հիմա են տեղի ունենում, այսինքն այն ի տարբերություն, չգիտեմ, օրենքների եւ ենթաօրենսդրական իրավական ակտերի, դրանք պետք է հիմա առավելագույնս փորձել հասկանալ այդ թվում կորոնավիրուսով պայմանավորված ինչ կարգավորումների կարիք են ունենալու ժողովրդավարության մեխանիզմների, որպեսզի սահմանադրական կարգավորումները փորձենք տալ համապատասխան, հա, օրինակի համար, հա, ես սահմանադրությունում չեմ ուզում շատ տեխնիկական մանրամասների մեջ գնալ, բայց սահմանադրությունում գրած է ստորագրահավաք, միգուցե մենք պետքա հրաժարվենք ստորագրություն եզրույթից եւ այլ եզրույթ օգտագործենք, որպեսզի պարտադիր չլինի հենց բուն ստորագրելը։ Ես էլ չասեմ, որ սահմանադրությամբ շատ հարցեր կան, որ պետք է կարգավորվեն ուղիղ ժողովրդավարության գործիքները ստորագրահավաքով ուղիղ ժողովրդավարության գործիքների հետ կապված, ինչպիսին են, չգիտեմ, օրենքներ, ԱԺ եւ հանրաքվեի հանելու հարցը, որը հիմա էլ կա եւ միգուցե նաեւ պետք է վերափոխվի, բայց այդ մեխանիզմը կա։ Սահմանադրական փոփոխությունների նախաձեռնության հարցը, որը կրկին այժմ կա, բայց չենք կարծում, որ անթերի է։ Հանրային իշխանության տարբեր մարմինների անվստահություն հայտնելու հարցը միգուցե կամ անվստահության process սկսելու հարցը կարող է եւս լինել էլեկտրոնային ստորագրահավաքի, առհասարակ հիմա չմանրամասնենք ստորագրահավաքի միջոցով։ Ազգային ժողովի հանրային քննարկում հրավիրելու կամ որևիցե համայնքի ավականում քննարկում հրավիրելու հարց կարող է լինել եւս ստորագրահավաքների միջոցով։ Բնականաբար նաեւ կարող է լինել այնպիսի բաներ, որ ինչպիսին են active citizen-ի հետ կապված հարցեր, այսինքն համայնքային բյուջեի տնօրինման կամ համայնքային բյուջեի որոշակի մասի տնօրինման հետ կապված հարցեր եւ այլն, բայց ամեն դեպքում կարիք կա նաեւ այժմ առաջիկա մի քանի ամիսների ընթացքում հասկանալու, թե մենք այստեղ սահմանադրական կարգավորման սահմանադրական ինչպիսի կարգավորումների կարիք ունենք, որպեսզի
չտրվեն այնպիսի կարգավորումներ, որոնք հետո կարող են խոչընդոտել ու ժողովրդավարության զարգացմանը, բայց մյուս կողմից նաև բնականաբար շատ մեխանիզմներ պետք է ամրագրվեն սահմանադրությամբ, որովհետև սահմանադրությունը նաև փոփոխություններից ամենապաշտպանված իրավական ակտն է եւ նաև ըստ էության հետագայում ռեգրեսը կանխարգելելու տեսանկյունից եւս կարեւոր է, որ դրանք լինեն առավելագույնս սահմանադրությամբ կարգավորված։ Ըստ էության այսքանը եւս մեկ անգամ շնորհակալություն, որ բավականին հետաքրքիր քննարկում էր։ Դանիել, շնորհակալություն տեսակետ արտահայտելու հետ կապված եւ ուշադրություն եմ հրավիրել, որ սահմանադրական փոփոխություն իսկապես մեծ հաշվով այսօր կարիք կա այնտեղ որոշակի մտքեր քննարկել։ Կարծես իրականությունը այն է, որ այս տեսակի քննարկումները եւ նույն հարթակների մասին քաղաքացիների մոտ տեղեկացվածության մակարդակը շատ ավելի ցածր է, քան նյութերի, որոնք պակաս կարևոր են, չգիտեմ, ընթացիկ քաղաքական զարգացումների մասին, ով ում ինչ ասեց, վերջերս նաև առաջինը հարվածեց, հետևից թե կողքից, տեսակի թեմաները ցավոք սրտի, հիմա օրինակ մենք ես աչքի տակով հետևում եմ, թե քանի հոգի է այս քննարկմանը հետևում առցանց եղանակով ազգային ժողովի կայքում եւ այդ թիվը 2-3 տասնյակի շրջանակում է այս պահի դրությամբ, քիչ ավելի առաջ ավելի շատ է։ Հետևաբար իսկապես պետք է մտածենք ավելի ակտիվ մարդկանց տեղեկացնելու համար այն գործիքների մասին, որոնք իրենց ոչ միայն ավելի կյանքն են հարմար դարձնում, այլ նաև հնարավորություն են տալիս ավելի մեծ ազդեցություն ունենալ որոշումների կայացման գործընթացում։ Այո, քաղաքացիներ, որոնց մոտ ակնկալիքներ են ավելացել որոշումների կայացման մասով, ցանկություններ, սակայն այդ գործիքների կիրառման մասով մենք խնդիր ունենք եւ անգամ նաեւ եթե կուզեք քաղաքական գործիքներ եւ քաղաքական օրակարգի մաս լինելու հավակնություն ունեցող ուժեր նաև կարծում եմ տեղ ունեն ավելի շատ այս թեմային ուշադրություն դարձնելու։ Մենք մի երկու օրենսդրական փոփոխության գաղափարել եղավ եւ միգուցե հանդիպման վերջում մենք փորձենք նաև ամփոփել մի քանի կետեր, որոնց շուրջ կարելի է շարունակել քննարկումը օրենսդրական փոփոխություն ունենալու ակնկալիքով։ Սահմանադրական ներկայիս կարգավորումների հետ կապված զուտ իմ անձնական կարծիքը ասեմ, որ ես կարծում եմ, որ այն ինչ որ նախատեսված է ստորագրությունների հավաքագրման հետ կապված իսկապես պետք է վերանայման ենթարկվի։ Ես հասկանում եմ մոտեցումը, որ միգուցե դա այնքան կարևոր հանգամանք է, որ հենց սահմանադրությամբ պետք է փոփոխության ենթարկա լինի, բայց կարծում եմ, որ 2015 թվականի խմբագրությամբ սահմանադրությունը այնքան մանրամասնորեն եւ հաճախ նաեւ անգամ ինքը իր տեքստի մեջ հակասություններ պարունակող կարգավորումներ ունի, որ երբեմն արժի մտածել նաեւ նվազագույն կամ առավելագույն շեմեր սահմանելու հետ կապված։ Կոնկրետ 50,000 թիվը, որը նախատեսված է որպես պարտադիր շեմ ստորագրությունների ազգային ժողովի օրակարգ որևէ հարց բերելու, կարծում եմ, որ խիստ մեծ է եւ այդ իմ կարծիքը ոչ միայն հիմնվում է միջազգային փորձի վրա, որտեղ այդ թիվը այլ երկրներում շատ ավելի նվազագույն, ավելի փոքր է, այլ նաեւ այն հանգամանքից ելնելով, որ Հայաստանում 50,000 քաղաքացիների խումբ կամ շատ ավելի փոքր թվով խումբ կարող են իրականում այս կամ այն եղանակով ազգային ժողովի պատգամավորի կամ խմբակցությանը ավելի հեշտորեն հասցնել օրակարգ մտցնելու որևէ հանգամանք, այսինքն զուտ ռեսուրսների, ժամանակային եւ այլ ռեսուրսների առումով ինքը միգուցե այնքան էլ արդյունավետ գործիք չի, եթե շեմը այդքան բարձր է սահմանված, այնպես որ իմ անձնական տեսակետն է, որ այդ շեմը վերանայման ենթակա է։ Ես վստահ չեմ, թե հիմա այլ մասնակիցներ կան, ովքեր ուզում են
տեսակետ արտահայտեն, հարցեր ուղղեն։ Այո, կան։ Շատ լավ։ Մասնավորապես պարոն Բրունո Կաուֆմանը ուզում էր մի քանի հարցերի անդրադառնալ։ Please, Mr. Kaufman, the floor is yours. Yes, thank you very much. And I want to thank everybody who has today made presentations. It's for me really impressive to see and follow how much is in the making in Armenia and how many competent centers and professionals are involved in this conversation. And I would also like to, in a way, focus on what one of the most recent speakers, Daniel, have said about the reference to the core of every democracy in a modern term is the constitution, which is the agreement how to live in a country together and which rules for decision making are there. Being involved and reporting and supporting about these kind of developments around the world, I often see that when there is a space for democracy, of course, there are a lot, especially now in these times where we have access to information from all different kind of sources, there is a tendency to overreach, to do too much at the same time in a little uncoordinated way, and forgetting a little bit about the hierarchy of the importance of where to regulate what. And in that way, I think the experience, for instance, about direct democracy in Switzerland is quite informative, that in Switzerland, when you have a citizen initiative, which means 100,000 signatures for changing something, it's only about the constitution. And the laws are made in parliament where the people can check on them by having a referendum if they get 50,000 signatures. And there is like the idea that the most important but the fewest decisions are made through the constitutional process, and this is the process where the people needs to be involved at the national level in a way that it's really an agreement of the people by the people. While the parliament is of course much more involved in many more decisions, which are the laws. There the people can have a control power but shouldn't be involved in all the time in proposing things. And of course the executive branch, the government, does the most decisions, but it's in a hierarchy the lowest. So the most important and the fewest is the people, and then parliament, and then executive. And the key question is, of course, how to regulate these kind of key elements of direct democracy. And I think there are two main ideas which are very important, that we are less looking into non-binding, just consultative processes, but more binding and legally really important things, which then also makes people being involved. Because we hear very often that there are a lot of platforms, there are a lot of tools available, but people don't use it, they are not interested. And of course, this has also to do that most often these tools are just like available for making your opinion heard, for making an advice to those in power. And this is not so interesting for most people to dedicate their time if they don't know that this makes a difference. It would be like having an election and you know that the election is just consultative. Of course, I was following the election in Russia recently, and the turnout was between 10 and 20% because the people know it has an effect. So democracy needs to be done in a way which makes a difference, so the people know my voice is really counted and makes an influence. And for this reason, I think we have a lot of experience around the world. When you look into the constitutional provisions, there's a lot of advice. I mean, the Council of Europe has developed a code of conduct for initiatives and referendums, where, for instance, there is the clear recommendation that don't introduce some form of turnout quorum, which means that if not 50% participate, the vote is invalidated, because this creates, of course, the incentive for those who are not participating to decide by staying at home. And these kind of things, I think we have a lot of experience around the world. And this is, of course, in a critical moment when you really want to reinforce your constitution, I think you can really count on friends and supporters of democracy around the world to help you and assist you and to work together with you. Because if things are done wrongly in the wrong time,
it will be very difficult to fix in the future. And I'm currently, for instance, involved in a similar process in Ukraine, where they proposed a new law for initiative and referendum, and the law only is 150 pages long, which means that the principle of direct democracy is there, but then you have like 100 pages which are saying when you cannot use it. So very often we have this kind of process and problems, and I think it's an interesting moment of time. And if I'm informed right, you had the plan for having a referendum on constitutional amendments in April, which was moved. And I'm really eager to learn more about where we are and where you go. And I want to thank you again for all your efforts and your engagement in these issues. Thank you. Thank you for your intervention, Mr. Kaufmann. Because you indicated, you asked a couple of questions that are relevant to this question. I just, both for your information and feedback, I will say the following. First, in Armenia's constitution, we have even higher threshold for initiating mandatory referendum on constitution, and there's 300,000 signatures, which is basically every 10th citizen of Armenia, including non-adults. Well, naturally, non-adults, they cannot sign, but from the whole population size should sign to have a referendum, which is again quite high threshold in my opinion, and it will be interesting to know your opinion. In addition to that, we have a law on referendum, which is constitutional law, high level of laws, where we have mandatory, where we have a threshold for participation, which you mentioned in your speech. That is something that Council of Europe recommends not to have. The referendum that you indicated that was planned in April, it was on a very particular issue. It was related to the Constitutional Court regulation, and it was postponed due to pandemic. And we are now in the middle of discussing ways not related to constitutional referendum that was frozen, postponed, but in general, how we can enhance our regulatory framework, including at the level of legislation and bylaws, in order to make it more prepared for the new situation. But the bigger changes of the constitution will happen later, and Daniel Leonisian is one of the members of that commission, which is mostly which majority of members are coming from academic background and experts, and they are in the middle of designing the concept, which will have which will be presented in fall, and later we will have text and referendum on that. So you need to know that there is a bigger process in reviewing the constitution and upgrading to new realities of Armenia, and the referendum on the table with a very particular topic that was postponed. Մենք ունենք այլ մարդ, որ ցանկանում է խոսել։ Պարոն Դանիելյան, եթե թույլ տաք, ես երկու բառ ասեմ ուղղակի ապագայի քայլերի մասով, եթե հնարավոր է։ Համեցեք։ Տեսեք, քանի որ շատ հետաքրքիր մտքեր հնչեցին, թե մեր փորձագետները շատ լավ օրինակներ բերեցին, թե նաև այս քննարկումը բերեց նոր մտքեր, նոր առաջարկներ, մենք նույնիսկ պատրաստ ենք քննարկել թվայնացման խորհրդի ներքո որոշակի sense on-line փոխգործելիության կամ քննարկումների պլատֆորմա, որովհետև ինչպես տեսանք, թե կառավարությունը, թե առանձին գերատեսչություններ, թե ազգային ժողովը եւ միջազգային գործընկերները տարբեր
տարբեր նախաձեռնություններ են իրականացում, տարբեր հնարավորություններ կա եւ ամենակարևորը, տեսեք, թվայնացման խորհրդի ստեղծումը նպատակ ուներ կոնսոլիդացնել առնվազն գործադիրում ինչ որ իրականացվում է եւ հիմա մենք փորձում ենք ամեն ինչը կոնսոլիդացնել եւ նաեւ ներգրավել բոլոր հիմնական խաղացողներին, օրինակ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը, EKG-ը, եթե իրավական հարց կա արդարադատությունը, մենք պատրաստ ենք ավելի լայն պլատֆորմ քննարկել, որտեղ հենց նպատակը նա է, որ ամեն ինչ արվի համատեղ, կրկնություններ չլինեն եւ նաեւ ինչը շատ կարեւոր է, տարբեր միջազգային գործընկերների կողմից հնարավորություններ են բացվում եւ շատ հաճախ մենք ուղղակի չհամագործակցված աշխատանքի արդյունքում կարող ենք այդ հնարավորությունները կորցնել։ Եթե կարիք լինի, ես շատ շնորհակալ եմ, որ sense բան կազմակերպվեց, փոխվարչապետի գրասենյակը պատրաստ է քննարկել հենց թվայնացման խորհրդի շրջանակներում, որի քարտուղարությունը մենք ենք իրականացնում, այսպիսի համագործակցային on-line եւ ոչ on-line հարթակներ նախաձեռնենք։ Շնորհակալ եմ։ Պարոն Քրմոյան, ես եմ շնորհակալ իրականում այս առաջարկի համար, որովհետեւ իրապես կարծում եմ, որ կրկնություններից եւ առանց այդ սահմանափակ ռեսուրսները վատնելուց խուսափելու համար այդ քննարկումները պետք է լինեն, այդ քննարկումները պետք է լինեն բազմաշերտ, ինչպես դուք նշեցիք, գործադիրի ներսում արդեն կա այդ նախաձեռնությունը սինխրոնիզացիան, դրան պետք է ավելանան իշխանության մյուս ճյուղերը, օրենսդիր մարմինը եւ հետո նաեւ քաղաքասարակությունը եւ փորձագետները եւ մենք անպայման այդ քննարկումը պետք է ունենանք ներառյալ օրինակ ես իմ անձնական տեսակետն է ես կարծում եմ որ դա բաց թողնված հնարավորություն կլինի եթե մենք ունենանք երկու տարբեր հարթակ որտեղ քաղաքացիները իրանց տեսակետն են հայտնելու օրենսդրական նախաձեռնությունների վերաբերյալ այսինքն իդրաֆտը կա եւ նաեւ պարլամենտում այդ մտադրությունը կա բայց կարծում դրանք համադրելու անհրաժեշտություն կա նույն կերպ կենտրոնական ծրական հանձնաժողովը օրենքով եւ տեխնիկապես ունի այդ հնարավորությունը քաղաքացիների նախաձեռնություններ գրանցելու մի կողմից եւ մյուս կողմից մենք ունենք հանրագրերի մասին օրենքը, որը նոր հարթակ ստեղծելու հնարավորություն է տալիս եւ միգուցե այնտեղ պետք է քննարկենք թե թեկուզ եթե առանձին մարմիններ գերատեսչություններ են դրանք վարում գոնե համատեղ այսպես ինտերֆեյսի մակարդակում մեկ այսպես հարթակով հանդես գալու հնարավորությունը եթե մենք ունենք Կարեն Գրիգորյանից առաջարկ e-request AM-ում մանրամասնորեն դիմումների տեսակներ են ներկայացնել եթե կարծում եք որ սա հետաքրքիր կարող ենք մենք ունենք դեպք չէ մի քանի րոպե քննարկման համար կարող ենք դա նույնպես իրականացնել եւ եթե այլ առաջարկներ կան կամ ելույթ ունենալու ցանկություններ խնդրում եմ ձեր պատասխանել Անդրադառնալով e-request-ում դիմումների նկարագրերին ներկայում ինչպես նշել էինք մեր շնորհանդեսի ժամանակ e-request հարթակում մի քանի բաներ ենք ավելացնում, որ ավելի կհեշտացնեն քաղաքացիներին հասկանալու թե ինչ ձևաչափով եւ ինչ պիտի գրեն, մասնավորապես դիմումի հարցումի եւ բողոքի տարանջատումը նոր կայքում արդեն կերևա, թե որն է դիմում, որը հարցում եւ որը բողոք, միաժամանակ շատ հետաքրքիր առաջարկ է ու կարող ենք քննարկել ձևաչափերը եւ այնուամենայնիվ պետք է նաեւ նշեմ, որ ինտերնետ կայքերի մասին տրված պահանջներում բոլոր պետական մարմինների համար կա հստակ պահանջ, որ իրենց ինտերնետային կայքերում պետք է տեղադրեն իրենց ուղղվող դիմումների ձևերն ու բոլոր հնարավոր տարբերակները այնուամենայնիվ քննարկման ենթակա է ու ուզում եմ ուղղակի նշել, որ այո, այդ հարթակում, որը հետագայում ինչ որ փոփոխություններ կլինի նաև հստակ բացատրություն, թե որոնք են դիմումները, որոնք են բողոքները եւ որոնք են հարցումները, այսինքն քաղաքացին կիմանա, թե որ պարագայում ինչ պիտի ուղարկի, ինչպես պիտի ուղղի նամակը պետական մարմնին ավելի թիրախային լինելու համար։ Շնորհակալություն։
Հարցս թույլ կտակ, այ խոսել, հարցս առաջացավ, գիտեք ինչի հետ կապված, որ մենք ներդրված է կադաստրի կոմիտեում մի կադաստրային կայքը, որի միջոցով ընդունվում են պետական գրանցման եւ տեղեկատվության տրամադրման դիմումներ եւ պայմանավորված գործարքների տեսակներով դիմումները ունենում են իրենց առանձնահատկությունները, այսինքն պարտադիր կցվող փաստաթղթերի տեսակներ եւ այլն, կամ դիմումը պարտադիր էլեկտրոնային ստորագրության պահանջ կա, կամ չունի պարտադիր պահանջ, կամ քարտեզից հատված պետք է ընտրել, որ տվյալները ստանալ եւ երբեմն իր request-ը գալիս են այնպիսի տեղեկատվության հարցումներ, որոնք ավելի նպատակահարմար էր, որ մեր կայքի միջոցով ընդունվեր, կամ էլ պետք է մենք կրկնակի քննարկում իրականացնենք եւ հասկանանք ինչպես են կատարում դիմումների ինտեգրացիան մեր ներքին գործող փաստաթղթաշրջանառության հետ կամ այլ ինչ-որ հարցեր։ Պարոն Դանիելյան, եթե թույլ տաք ես երկու բառով այդ կադաստրի մեր գործընկերոջ եւ նաեւ գլոբալ հարցին ասեմ, տեսեք, ճիշտ հարց է տրվում, որ դիմումների ձևը սահմանվեն, բայց ինքը կլինի ոչ թե իր request-ում, այլ նորաստեղծ e-gov կայքում ծառայությունների, այսինքն կադաստրի ծառայությունն համար ոչ թե իր request-ը կլինի զուտ նամակ բողոք ներկայացնելու, եթե ինքը ծառայություն է ստանալու, պետք է ծառայությունը ստանա միասնական հարթակում կամ կադաստրում կամ միանգամից e-gov-ով դիմելով, բայց նաև պարոն Դանիելյանին եմ ուզում այս առաջարկը անեմ, մենք իմ արդարադատության նախարարությունը նախաձեռնել է e-draft համակարգի արդիականացում եւ ներկայումս վարչապետի աշխատակազմում քննարկվում է այդ տոռը, ինչ պետք է լինի մեջը, ես առաջարկում եմ մենք կարող ենք նաև այդ քննարկումներին թե աշխատանքային թե հետագայում թվայնացման խորհրդում ներառել նաև համապատասխանաբար ազգային ժողովի մեր գործընկերներին համատեղ անենք, այդ մի անգամ անենք, վերջնական լուծում տանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այո, այդ կոնկրետ այդ մի հարցով անպայման համագործակցենք, ես կներգրավեմ նաև ազգային ժողովի աշխատակազմին, ով այդ հարցով համակարգում է, որ կապի մեջ լինենք։ Կարծում եմ հենց պետք է մտածենք քաղաքացիներին ավելի հեշտ օգտագործելիության եւ նույն հարթակ ունենալու հետ կապված այդ խնդրի շուրջ։ Մենք կարծես թե մեր օրակարգը մեծ հաշվով սպառեցինք, այո, ճիշտ եմ ենթադրում։ Այո, ճիշտ եք։ Եթե ես 2 րոպեում փորձեմ ամփոփել ինչի մասին մենք այսօր խոսեցինք, ապա կլինի հետևյալը. մենք Հայաստանի Հանրապետությունում ունենք հարթակներ, որոնք իրական հնարավորություն են տալիս քաղաքացիներին Հայաստանի Հանրապետությունում որոշումների կայացման մաս լինել։ Այդ հարթակները առկա են պետական մակարդակում, այդ հարթակները առկա են տեղական մակարդակում, Երևանի օրինակը կարծում եմ շատ հետաքրքրական էր, անցյալ տարի նախաձեռնված եւ արդեն որոշակի հաջողություններ գրանցած, որը հնարավորություն է տալիս քաղաքացիներին բյուջեի մի մասը տնօրինել ըստ իրենց նախապատվությունների։ Ակնհայտ դարձավ նաև, որ մենք այստեղ այս հարթակների, գործիքների եւ հնարավորությունների հանրաճանաչման մեծ բաց ունենք եւ կարծեմ սա առանձին թե մտածելու, թե համագործակցելու ուղղություն է։ Ակնհայտ է նաև, որ շատ երկրների փորձ ցույց է տալիս, որ կարևորագույն խնդիրներից մեկը դա պետական գերատեսչությունների միջև համագործակցությունն է եւ նաեւ ոչ պետական սեկտորի հետ համագործակցությունն է այնպիսի հարթակների ստեղծման ուղղությամբ, որոնք ճանաչելի են, հեշտ օգտագործելի են եւ միմյանց հետ փոխգործակցող են։ Ունենք նաև օրենսդրական բացեր եւ ես կարծում եմ, որ առանձին կարևոր ուղղություն պետք է լինի փորձել այդ օրենսդրական բացերի գույքագրումը իրականացնել, իհարկե հաշվի առնելով առաջնահերթությունների հերթականությունը եւ հաշվի առնելով
Հայաստանում տեղի ունեցող ընդհանուր ավելի գլոբալ իրավական ինստիտուցիոնալ փոփոխությունների տրամաբանությունը ներառյալ այն հանգամանքը, օրինակ, որ սահմանադրական փոփոխություններ են քննարկվում, այն հանգամանքը, որ հանրաքվեի մասին օրենքը, սահմանադրական օրենքը եւ տեղական հանրաքվեի մասին օրենքը արդեն իսկ ցույց են տվել, որ ունեն որոշակի բացեր եւ դրանց շուրջ մտածելու եւ համագործակցելու առիթ կա։ Ես ուզում եմ բոլորին շատ շնորհակալություն հայտնել մեր արտասահմանցի խոսնակներին, մեր գործընկերներին, կառավարություն, որ այսքան ժամանակ տրամադրեցին այս ոչ ամենահեշտ օրերին, ոչ ամենաազատ օրերին այս հարցերը քննարկելու համար եւ բոլոր մասնակիցներին, ովքեր հետևեցին, ես հույս ունեմ, որ սա ավելի շատ կլինի, այս նախաձեռնությունը կլինի որպես այս խոսակցության երկխոսության սկիզբ եւ ոչ թե մեկ անգամյա միջոցառում։ Եվ շնորհակալություն նաև IFS-ի մեր գործընկերներին նախաձեռնելու կազմակերպելու համար։ Շնորհակալություն բոլոր մասնակիցներին կխնդրեի ուշադրություն դարձնել չաթի պատուհանում, ես հղում եմ ուղարկել այսօրվա միջոցառումը գնահատելու համար, եթե հիմա չեք կարող լրացնել, խնդիր չէ, էլեկտրոնային փոստով ես հղում եմ ուղարկեմ եւ մինչեւ հրաժեշտ տալը խոսքը ուզում եմ փոխանցել ուրեմն մեր գրասենյակի ղեկավար Ժերոմ Լերոյին։ Ժերոմ. Yes, thank you, Agassi, and thank you to all the participants. And as we can see, Armenia is very rich of all those initiatives. And basically the purpose of this seminar, of the webinar, was to provide an overview of all these tools that are already available. And as mentioned by Mr. Ioannisian, I think that's we have to wonder whether the citizens are fully aware of their availability and how they could use and benefit from there. So maybe that's the right time to consolidate all those efforts into a more streamlined public policy, and in order to advance basically citizens to public life. So IFS Armenia looks forward to having follow-up discussions with all of you on this issue. And I would like to extend our thankfulness to all of you for your participation to the webinar on digital tools for participatory democracy. Our special gratitude goes also to the panelists for their invaluable contributions to today's discussions. Special thanks also go to interpreters and to my colleague from IFS for their relentless efforts to make this exercise successful today. So once again, thank you, all of you, and I wish you a very nice weekend. Thank you. Շնորհակալություն։ 4 ժամ մասնակցելու համար այս քննարկումներին։ Շնորհակալություն։ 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 Շնորհակալություն հնարավորության համար։ Շնորհակալ։ Ես եմ շատ շնորհակալ։ Նմանապես։ Շնորհակալ եմ, կապի մեջ կլինեմ։